Բարի երեկո, սիրելի համախոհներ։ Բարի երեկո, սիրելի ընկերներ, գործընկերներ, քնչական կոմիտեի ներկայացուցիչներ, դատախազության ներկայացուցիչներ, ոստիկանության օպերներ եւ մեզ շատ սիրող ու չսիրող մարդիկ։ Այո, այո։ Դուք դիտում եք Իմ Նեմնի Մի Լայվ Պոդքասթի 68-րդ թողարկումը, մենք ուղիղ եթերում ենք եւ ավանդապես ուզում ենք սկսել շնորհակալություններից։ Շնորհակալություն մեր բոլոր համախոհներին, այսինքն ձեզ, բացառապես այն մարդկանց, որոնք աշխատանքն են իրենց կատարում, բայց ես հույս ունեմ, որ իրանք էլ որոշակի հաճույք ստանում են ամեն դեպքում, ժամանակ առ ժամանակ ծիծաղում են, համաձայնում են մեր որոշ որակումների հետ, ավելացնում են դրան մի բանել ու այս առումով մենք ինչ որտեղ հեշտացնում ենք այդ մարդկանց աշխատանքը, ինչի համար եւս ուրախ կլինենք։ Ուսամ հիմա այդպես է։ Մարդ կարելի ասում արա, նայ արա, դժոգում են էլի տղեկը, բան կնգան ասում արա, տես ինչ։ Լավ են ասում։ Լավ է։ Ստիպաստի գրեմ, բայց ի՞նչ լավ են ասում։ Հա, հա, լավ տղեկը, ափսոս էլի, ափսոս։ Ուսամ ապագայում այլ հանգամանքներում հետները կշփվեն, բան։ Իդե փորացան գաղացը քննիչներին, իրանց է ողջունենք։ Հա, հա, թող կներեն մեզ բոլոր նրանք, ում չենք նշում առատապես, չգիտենք էլի։ Համակարգի ողջ մեր ստիպված նայող մարդկանց կամ որոշները վստահաբար քո ասածով են էլի։ Հաստատ համատեղում են օգտակարն ու հաճելի։ Օգտակարն ու հաճելի։ Պարտականությունն ու հաճելի։ Այո, այո, բայց դա մի կողմ, շնորհակալ ենք բոլոր մեր հավատարիմ համախոհներին, որոնք արդեն շուրջ 1 տարի ամես հետ են եւ իրենց արկայությունն է, որ մոտիվացնում է մեզ անընդհատ լինել եթերում, քննարկել իրադարձությունները, մտորել տարբեր իրավիճակների, տարբեր իրադարձությունների մասին, հրավիրել հյուրեր, այնպես որ շատ շնորհակալ ենք ձեզ, սիրելի ընկերներ։ Իդեպ հետաքրքիր բան մեր համախոհների մասին, մեզ ինչպես շատ այլ նոր երևույթներ դաշտում հայտնվելու դեպքում շատ մարդիկ չարախոսում են, շատ բաներ են ասում։ Մեր մասին։ Հա, դե կան այդպես մարդիկ, դե ես չեմ ուզում քեզ ցույց տալ, ցույց տամ մտնելու ես պատասխանես, ով է չկա։ Դե հա, չկա, հիմնականում բիձեք են, ոչ թե ծեր բան մարդիկ, այլ բիձեք են, որոնք դաշտում այնքան են մնացել փթել են ու տենց։ Բայց ասեմ քեզ, հետաքրքիր մի հանգամանք այդ առումով, շատ մարդիկ ընդհանրապես ցանկացած նորություն են վատ անցալում, նորություն ասելով ոչ թե ստանդարտ բան, որը որ միշտ եղել է, ինչ որ մեկը նոր սկսել է, նորից նույնն է անել, այս sense ֆորմատները, բայց տարբեր տեղերից այդ մարդկանց բացատրողներ էլ կան, հենց իրանց շրջանակներից, որ դուք իրականում ժամանակից հետ եք մնացել եւ մեր բառապաշարի մասին էլի հաճախակի հիշատակումներ կան, որտեղ որ փորձում են մեր հակառակորդները կամ մեզ չսիրող մարդիկ կամ այդ մրցակցությունից վաղուց լուսանցքում հայտնված մարդիկ ասել, որ արա դե բան են էլի անում, դոգի նման են էլի բան քֆուր են տալի։ Դոգի դոգի տնազն են անում բան։ Ես տեսա մեկն էլ էլի տենց մեկը կա մի խոսքով ասում է, երբ հայհոյում ես, դա խոսում է այն մասին, որ փաստարկ չունես։ Դա գիտես կիսաճշմարտություն է իրականում, որովհետև հա, եթե անընդհատ մտնես միայն հայհոյես, կնշանակի որ այլ բան չունես ասելու, բայց մենք օրինակ երբ ասում ենք, որ ինչ որ մեկը գանդոն է, մենք դա նաև փաստարկում ենք նորմատիվ լեքսիկոնի շրջանակներում, այնպես որ այդ գիտես այդ մի քիչ բան է էլի, բացում արեցիր էսի որպես բան, ուղղակի օրինակ նայ չի կարա, գիտես ոնց, ես ուզում եմ մենք էս բացատրենք էլի մարդկանց, երբ որ մի բան անում ես բնական մարդկանց կողմից ցանկացած բնական երևույթ, անգամ ուտելիքի մեջ, ես մեն օրգանիկա։ Այո, այո։ Ավելի օրգանիզմ ավելի լավ է մարսում։ Ավելի լավ է օրգանիզմը մարսում, տես արդեն հարութին ենք նախապատրաստվում։ Օրգանիկ մթերքը, որը որևէ հավելումների, որևէ քիմիկատների բան չունի, անգամ օրգանիզմի համար, քան տարատեսակ այլ ոչ օրգանիկ ուտելիքներ, չէ՞։ Այո։ Նույնը զրույցն է։ Այս մարդիկ չհասկացան, որ ցանկացած օրգանիկ բան զրույցի տեսակ ինքը դրական է ու այն լեզվամտածողությունը, որը որ իրանք ունեն, շատ հեռու է նրանից, ինչ իրանք ցույց են տալիս իրականում։ Հա, էերով խոսելը, ես իրոք անկեղծ սպասում եմ, ուղղակի այդ ժամանակ դժվար ես կարողանամ ֆիքսեմ այդ, հույս ունեմ, որ իմ ընկերների այդ թվում նաև քո միջոցով դա հրապարակային կարձանագրվի որևէ ձևով, չնայած դու էլ չես կարելու այդ ժամանակ արձանագրողնել։ Ես երբ որ ժամանակը գա եւ հայատար, այսպես ասած հայատար չէ, ոսկեղենիկ հայերենով խոսելու ժամանակը գա, այդ թվում քաղաքական հայերենով, այո, ես ուզում եմ տեսնեմ այդ մարդկանց դեմքերը,
որոնք փորձեն համադրել մեր ու իրանց ունեցած քաղաքական բառապաշարը, հարստությունը այդ բառապաշարի, ինչքան է։ Իրանք կհասկանան իրականում ինչքան հերոին։ Ինչ որ լավատեսական ինչ որ բաներ ունես, հա, որ գալու է մի ժամանակ, երբ ես ու դու ստիպված ենք լինելու խոսել ավելի նորմատիվ, ավելի գրագետ, քան ամենից դուրս։ Իմ նեմնիմից դուրս։ Այսինքն լինելու ենք այնպես իրավիճակում։ Իհարկե։ Ես կասկած, ակամայից ժպիտ է առաջադրումքով լավատեսության։ Չէ, ես կասկած չունեմ, որտեղ ասեմ քեզ, ոնց որ մենք այս բառապաշարը, բառապաշարի մարտահրավերը վերցրել ենք եւ փորձում ենք այդ դաշտում ցույց տալ, որ կարելի է միջինը վերցնել ու հաղթել հակառակորդին։ Նույն ձևով վաղը մյուս օրը մենք ենք պարտավորված լինելու Հայաստանում վերականգնել ոչ հայհոյանքային բառապաշարը։ Բայց մարդիկ, ժողովուրդ ջան, երբ որ դուք մեզ գրում եք, մեզ նայում եք, մեզ սիրում եք, մեզ դրական բաներ եք ասում, դրա հիմնական պատճառն այն է, որ այն է, հասկացա, այնա, որ այն է, որն է, այնա, որ դուք ստեղ կեղծ բան չեք տեսնում։ Ես վստահ եմ, որ այն մարդիկ, որոնք փորձում են հնարավորինս խոսել, ինչ սիրուն եմ ասում, հնարավորինս խոսալ այդ սիրուն, հա, այդ ճրճրացող այն նոր թղթադրամները, որ լինում են ճրճրացող, որին ես իմ ամենաչսիրած թղթադրամներն են երբևէ, այդ նոր ճրճրացող բառապաշարով դուք եք գիտեք ինչքան կեղծ են իրանք Անհատ է բան փորձես պայծա։ Հա, չէ, ուզում եմ կոնտրաստը ցույց տամ։ Իրականում մենք չենք նեղվում։ Իրականում մենք մեր լեզուն ելնելով նրանց երևի որ կոնտենտը քիչ արտադրվում հայերեն լեզվով կամ առհասարակ որակյալ կոնտենտ, լինի դա կինո արտադրություն, թե մենք փոքր ենք, հասկանում ես, ու մեր լեզուն չի ապրում այն էվոլյուցիան, որը ապրում են այլ լեզուներ։ Եթե նկատել ես, նոր բառեր լեզվում շատ քիչ են հայտնվում, չնայած նրան, որ երևույթներ շատ են նոր գալիս, եւ մենք ստիպված վերցնում ենք այլ լեզուներից, ինչ որ հայաֆիկացնում ենք։ Այս առումով հայերենը կարծում եմ խնդիր ունի, բայց միևնույն ժամանակ միշտ կարելի է գտնել այն միջինը, ժարգոնի ու շատ գրական խոսքի միջը, որպեսզի դու կարողանաս օրգանիկ բնական ձևով արտահայտել քո միտքը, թե չէ, եթե մենք ընդունենք անդա։ Բայց մենք ժարգոն բերում, չէ՞։ Չէ, մերը դա ինչ-որ խոսակցականի ինչ-որ տենց միջի բարբերակ։ Քաղաքական ժարգոնն է, կարելի ասել։ Բայց կարծում եմ դա մերը նորմալ է մի խոսքով, հետո որ դրանից նեղվում է, ինչ որ ինքը, չգիտեմ, այլ բաներից է երբի թե նեղվում ու փորձում է դա ինչ որ արտահայտել մեր բառամթերքի։ Հենց դա եմ ասում, բան են, էլի, այդ ոնց ասեմ, բայց իրան ժամանակը անցել է։ Իրան ժամանակը անցել է, որովհետև բանա։ Մեր պատրիոններից հա, հա, մենք շնորհակալություն ենք։ Գիտեք, մենք սուպերով ունենք, այո, Գյորգի Սարգսյան, շատ շնորհակալություն նման շրայլ նվիրատվության համար, սուպեր չաթը առհասարակ տենց լավ բան է, ես հավանում եմ, լավ բան է, լավ բան է, ժողովուրդ ջան, որ արտասահմանցից ամեն դիտում կարող է աջակցել մեր նախագծին այս սուպեր չաթի միջոցով, շատ շնորհակալություն Գյորգին։ Մենք ունենք նաև իհարկե Patreon համակարգ և շատ շնորհակալ ենք մեր պատրոններին, գիտեմ, որ մի մասը Հայաստանում չեն, անձապես գիտեմ մի քանիսին, որոնք Հայաստանում չեն, կան մարդիկում մենք անձնապես չենք ճանաչում, բայց շատ շնորհակալ ենք իրենց աջակցության համար, եւ այս մասով ունենք մի նորություն, մենք ուզում ենք հանդիպել մեր այն պատրոնների հետ, որոնք Հայաստանում են, դուք անպայման Patreon-ի միջոցով կստանաք այսօր կամ ամենաուշով վաղը նամակ, որտեղ մենք ձեզ հրավիրում ենք մեր հետ շփման, ուզում ենք ծանոթանալ ձեզ հետ նախ եւ առաջ, լսել ձեր կարծիքները, տեսնել թե ինչն եք հավանում, որովհետեւ կարծում եմ, որ մարդ, որը ֆինանսապես աջակցում է, ուրեմն բավականաչափ օգտակար է համարում այն, ինչ արվում է, ունի սիմպաթիա, ունի գուցե նաև ինչ-որ նկատառումներ, մենք ուզում ենք ձեզ լսել, այնպես որ խնդրում եմ ուշադիր լինել Patreon-ի այդ համակարգին, այնտեղ կա հնարավորություն գրելու, մենք կուղարկենք ձեզ նամակ, կհրավիրենք, եթե գտնեք ժամանակ եւ գաք մեզ մոտ, մի քանիսի հետ արդեն խոսել ենք եւ ասել են, որ սիրով կհանդիպեն մեզ հետ, ուզում ենք մի խոսքով ծանոթանալ այն մարդկանց հետ, որոնք ֆինանսապես աջակցում են մեր նախագծին, որովհետեւ դա է տալիս հնարավորություն, որպեսզի մենք տեխնիկապես զարգանանք, որպեսզի մենք ավելի տարածելի դարձնենք մեր նյութերը, և շատ շնորհակալ ենք դրա համար, ուրախ կլինենք ձեզ հետ շփվել անձնապես։ Իսկ եթե դուք դեռ մեզ Patreon չեք, բայց ունեք դրա հնարավորությունը, խնդրում ենք անցնել այն լինկով, որը կա մեկնաբանություններում, և հնարավորության դեպքում ընտրել ձեզ համար հասանելի գումարի չափը, հիշեցնեմ, դա սկսած 2000 դրամից է ամսական, $5-ից,
Եթե ունեք նման հնարավորություն, մենք շատ շնորհակալ կլինենք, որ դուք էլ դառնաք մեզ պատրոն, դա շատ կարևոր է մեզ համար։ Եվ այդ հետադարձ կապը մենք միշտ պահել ենք ու պահելու ենք, եւ նորից հետադարձ կապից, ուրեմն սիրելի մեզ դիտող մարդիկ, արդեն 400 մարդ դիտում է, այդ անցած թողարկման ժամանակ live chat-ի կոմենտները 1200 ա եղել, այսինքն 1200 կոմենտ ա եղել։ Մենք շատ ուրախ կլինենք, որ այսօր օրինակ լինի 1500։ Այստ մա դա վստաբար դա ազդում է եւ հավանումները եւ մեկնաբանությունները ազդում են այդ ռեկոմենդացիայի գործոնի վրա եւ ինչքան շատ այնքան ավելի հավանական է որ ինչ որ մարդ կտեսնի իր մոտ որը որ մեզ չգիտեր կամ չգիտի առասարակ հատուկ չի մանեկել մի խոսքով մենք էլ կփորձենք պատասխանել մեկնաբանություններին որ դա լինի տրամաբանական հետադարձ կապ մեր սիրելի դիտողները ովքեր որ դիտում են եւ մտածում են մենք ինչով օգնենք կարան օգնեն մեկնաբանությունով այստեղի դեպքում կար մի մեկնաբանություն բովանդակային հարցեր հա օրինակ է հարցում տղաներ հիշում եք նախկինում սոս հաղորդում կար հիմա ուր են կորել դրանք խի բան չեն խոսում ասեմ ձեզ ուր են կորել ուրեմն վարողը վիլեն Գաֆեշյան Գաֆեշյան ինքը ավականու անդամ է եթե չեմ սխալվում ավականու անդամ էր ամեն դեպքում ինքը ուղղակի վարողն էր դրա ինքը իմբեցիլ է որ պատկերացնեք ինքը դեգեներատ է անկեղծ եմ ձեզ ասում հայ գուցե ինքը ինչ որ խարիզմա ունի գուցե ինչ որ արտակինից ինչ որ գրավչություն ունի ոմանց համար վատ չէր անում իր գործը իրականում բայց անասուն է մի հատ դրա համար իր համար չգտնվեց ինչ որ բարձր պաշտոն իրան դասավորեցին ավականո մեջ որ դա չէր խոսում ասոբը որտեվ ինքը սեփական մտքերը չի կարա արտաբերի ինքը արտաբերում էր սցենարիստի մտքերը Սցենարիստը Արեն Մկրտչյանն էր, որը հիմա որը նաև սցենարիստն էր Marvel Դուշոնկա շոուի, շատ շոուների սցենարիստ է ինքը, իրա տաղանդը տենց գտան այդ Մերժիր Սերժինի ինքը այդ խմբի ղեկավարն էր, թե ինչն էր, հիմա ինքը Ալավերդիից падգամավոր է ԿՊ-ում, շարունակում է ինչ-որ շոուներ կազմակերպել, Ալավերդի հայտնի դեպքերը համայնքապետարանի կրկին, իր աշխատանքն է, այսինքն ինքը բավականին տաղանդավոր է, չեմ հեգնում, ինքը բավականին տաղանդավոր տղա է, բոզի տղա է, բայց բավականին տաղանդավոր։ Տենց լինում է, այսինքն դու չես կարա լինի տաղանդավոր, տալիս է, ինքը ունենում է նաև հավելյալ ինչ-որ որակումներ, ինքը տաղանդավոր շատ բոզի տղա է, Արենը Մկրտչյան, իսկ բանը Հայկը Բարսեղյան, որը ռեժիսոր օպերատորն էր այդ նախագծի, Ինքը ինչ որ տենց խոստուպում միտեղ լրված էր մի ժամանակ շատ երկար, ինքը տենց ավելի շատ արվեստի իմարտ է, անընդհատ ինչ որ ֆոտոներ է անում, բան, կրկին շատ տաղանդավոր տղա է, եւ քաղաքական ինքը չտեղավորվեց այս քաղաքական նոր զարգացումների մեջ, եթե չեմ սխալվում, իրան չոր արվել էր առաջարկներ պաշտոններ զբաղեցնելու, բայց ինքը հրաժարվել էր դրանից։ Չգիտեմ ինչ պատճառներով, կարծես թե Հակա Նիկոլական էլ է, ի դեպ, այտենց շատ ակտիվ չէ, Հայկը Բարսեղյան, Լևոնի տղեն Բարսեղյան։ Ամեն դեպքում ինչքան ես գիտեմ, սրանց հետ ինքը այտենց լավ հարաբերություններ չունի, ուրիշ հարց, որ նոր բառ են հորինել մեր իմնեմնիմցիներ։ Իմնեմնիմցիներ, հա։ Վատ չի, վատ չի։ Լավնա, իրականում մենք համարում ենք իմնեմնիմցի, հա։ Իմնեմնիմցիներ, բեր բոլոր մշտական հետևորդներին, մեր համախոհներին, Մանեն Մինասյան, Մանմիլը եւ Նունեն Մինասյան, նաեւ Նունեն Մինասյանի տատիկը։ Բոլորին ողջույնների դեպ, այո, մեր մշտականին առաջի օրերից էս մարդիկ կան եւ մենք ձեզ շատ ենք սիրում, բարև ձեզ։ Կարելի հարց ինչ որ։ Ես նայում եմ, դեռ ոնց որ։ Մենք այս ընթացքում մենք ունենալու ենք այսօր շատ հետաքրքիր թողարկում։ Ինքը նախորդը երբ հարություններ մնացականյան մեր հյուրը շատ հետաքրքիր զարգացում ունեցավ ես ուզում եմ իր հետ խոսել դրա մասին որովհետև շատ դիտվեց թողարկումից հետո այսինքն արդեն կային նոր թողարկումներ բայց այդ թողարկումը շարունակվում է միջև այսօր շատ դիտվել ու չնայած նրան որ ինքը հերրու էր ամենադիտվածը լինելուց ավարտման ժամանակ թողարկման անընդհատ ավելացավ, մենակ միայն այս տարի, նկարենք նախորդ տարի, բայց միայն այս տարի 10,000-ից ավել դիտում է ունեցել և արդեն դիտումներով երրորդն է ամենաշատ դիտվածներից, հետաքրքիր էր շատ մարդիկ
Կինս էլ օրինակ համարում է, որ ամենահետաքրքիր թողարկումն էր մեր թողարկումների։ Ես էլ իմ համար էլ էր։ Համարը լիքը նոր բան էր, մի խոսքով հետաքրքիր է, և Հարութի հետ մենք խոսեցինք հենց այդ ժամանակ, և ինքը համաձայնեց մեկ անգամ էլ գալ, ավելի պատրաստել է ինչ-որ շատ հետաքրքիր նյութեր, վստահ եմ համեմված կլինեն ինչ-որ արդիական, կենցաղային ինչ-որ հետաքրքիր նորություններով, կապված մեր ամենօրյա սննդամթերքի հետ, նաև գլոբալ առումով այսօրվա գյուղատնտեսության, իշխանությունների վարած խայտառակ քաղաքականության, շատ-շատ բան ա պատրաստեմ, խոսքը շատ մարամասն չեմ խոսել, բայց ասեց։ Ես դիկի հարց եմ պատրաստել, անկեղծ պանիրներից, մսերից, այն տվարնյաշկա կովերից, տավարներից։ Մի խոսքով այսօր տենց համ քաղաքական կլինի, որտեվ իրադարձությունները կան որոշ, որ պետք է քննարկենք, միևնույն ժամանակ կլինի շատ բովանդակային թողարկում այս մասով, կարծում եմ լիքը նոր բաներ կարելի է այսօր իմանալ, մենք էլ ձեզ հետ իմանալու ենք այդ բաները Հարութից։ Այնպես որ մնացեք մեզ հետ, մենք ուղիղ եթերում ենք, գրեք մեկնաբանություններ, հնարավորության դեպքում կանրադառնանք նաև դրանց, ասեմ, որ եթե նույնիսկ real time չենք հասցնում պատասխանել կամ արձագանքել, հետո միշտ կարդում ենք և նկատի ենք ունենում։ Չունենք էլ։ Չունենք, լավ, արի անցնենք մեր այսօրվա ձյունառատ էս բաներին, հա, օրվան, ես օրինակ այսօր հետևեցի Տիգրան Ավինյանի բարի խորհրդին, պատրաստվում եմ մեքենով իջնել այստեղ գալ, բայց տեսա, որ մարդը գրել է, խորհուրդ եմ տալիս, ավտո չքշել, ավտո չքշել, եթե ծայրը անհրաժեշտություն չի, զերծ մնացեք, որտեվ բլեց ձունա եկի, ձունա եկի, ասում աղբայր, և այստեղ կրկին արդիական դարձավ իր 2016 թվականի գրառումը, որտեղ ասում էր, որ եթե չկա ձյունամաքրման տեխնիկա, ապա Տարոնը Մարգարյան պետք է լապատկեն վերցնի ու իրա թիմի հետ գնան հայդա մաքրելու։ Ու հիմա ասում ա ախպեր ձյունա գալիս, ես էլ խառնեմ մի քիչ։ Չի ասում կմաքրենք, չի ասում կներեք, հասկանում եմ։ Ինչ-որ վերջում ինչ-որ բաներ ավելցել էր, որ արդեն աշխատանքները, բան արդեն է շատ հետաքրքիր այս մասով, էլի։ Դեմ բանի պես է, չէ՞, որ մի հատ բան կա արշարժ գույքի գործակալություն կա, որ TikTok-ում է շատ հայտնի դարձել, այդ գցում է թանկարժեք, շատ թանկարժեք տներ, ինչ-որ մի քանի միլիոն դոլարանոց տներ, ու միշտ օգտագործում է ընդամենը բառը։ Ընդամենը 2 միլիոն դոլար։ Վճարելով ընդամենը 6 միլիոն դոլար դու կստանաք, ահա, այս շքեղությունը, բան։ Այն որ չեն հասկանում էս մարդիկ, ընդամենը բառի իմաստ է, էլի։ Ընդամենը դա չի կարող լինի 6 միլիոն դոլար։ Մի քանի 6 միլիոն դոլար, մի 6 միլիոն դոլար, էլի, արա, ինչ է խոսում։ Կամ ասենք վարձով ինչ որ տունա, վճարելով ամսական ընդամենը 7000 դոլար, դու կարող ես ապրել այստեղ, բան։ Օգտվել այստեղ։ Հիմա էս բանն էլ էս Տիգրանն էլ արդեն բառի իմաստը չի հասկանում։ Արդեն հերանից էլ ամեն ինչի, արդեն։ Չէ, բայց ես ուզում եմ էս թեմայով մանրամասն խոսանք, ես հիշում եմ շատ լավ, ոնց էր ժամանակին, դեպ ասեմ, այն Կարգին Հայկոյի ժամանակ էլ տենց շատ վատ չէր ձնամաքրման աշխատանքներ, կամ ձուն չէր եկել։ Ես լավ չեմ հիշում։ Երևի ձուն չէր եկել։ Իրա ավելի շատ զիբիլն ասոցացվում է։ Հա, բայց նայ, գազ քաղաքային տնտեսությունը սենց պրասրացյան ես, ես չեմ պատկերացրել։ Ինչ չելենջ, որը որ տրամաբանորեն է, տրամաբանական, չէ, օրինակի համար ֆուտբոլիստի համար կան տարբեր չելենջներ։ Ֆիզիկական պատրաստության վիճակը։ Ինչ ֆիզիկական վիճակում է։ Պրակտիկ մարզավիճակը, մկանների ձգելու պրոբլեմներ կարան առաջանան։ Այսինքն երբ մարդը գնում է ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան դառնալու, ինքը մտածում է, չէ, ինչ պրակտիկ պրոբլեմների առաջ կարա կանգնի։ Ու նորմալ մարդը փորձում է հնարավորինս կոմպենսացնել դրա հավանականությունը տարատեսակ բաներով, ռիսկ մենեջմենտ է անում։ Հիմա ես մարդիկ զիբիլը, երբ որ սկսեց զիբիլի պրոբլեմը, այդ վաղտը ես սահ քաղաք զիբիլի հոտ էր։ Իդեպ ասեմ, հիմա ես չի որ պրոբլեմը չկա զիբիլի։ Սա հատուկ Ավինյան Տիգրանի համար, Տիգրան, կամ ինչպես տարբեր անգլախոս համայնքներում են ասում, Տիգրան, ուշադիր լսի, զիբիլը, որ չեք հավաքել, այվ, արա դուք դրա չգիչեր, չեմ կարում ես բարեր գտնեմ, աղպը, որ չեք հավաքել, ոչ միայն ձյունը, այլև աղպը, որտև են ձյունը, որը դրած է, այդ ձյան պայմաններում չես կարա աղպատար մեքենա տանես ու աղպ հավաքես։ Շները, կենթանիները փողոցային, այն որոնց ականջին բիրկա է կպցրել, ասում եք, բան են, ստերջացված են, բայց պարզվում է, որ ստերջացված չեն, որտեվ հղի են, հա, այդ կենթանիները, այդ աղպը, ես արդեն տասնյակ տեսանյութեր են ինձ ուղարկել, սես քաշում են, քանի որ իրանք էլ ձյունը եկել է, ու չեն կարում ուտելիք ճարեն ուրիշ տեղից, ստիպված աղպն են քանդում, որտեվ աղպը լիքնա, աղպը սաղ աղպերը, այսպես քանդած փողոցում այդ ձյան վրա շփած է։ Դուք ինչով եք մտածում, զիբիլը
լրիվ բան, ավանից մի քանի տեղից ուղարկել են։ Ես էլ եմ գնալուց տեսե։ Սա աղբա թափած, ես ասում եմ, ես ինչա։ Դու մի՛ ասա շները եկել են, այդ աղբատարը ո՞նց կգա այդեղ։ Ավտոբուսներն են այսօր խփում իրար կանգնում փողոցներում եւ այլն եւ այլն։ Աղբատարները չեն տարել աղբը, աղբատար մեքենաները։ Արդյունքում շներն եկել են եւ լրիվ աղբը հանել, թափել են ու սկսել են ուտել։ Չէ՞ գիտես, հասարակ քաղաքի վիճակը լավ չի, մեղմ ասած, բոլորն են դրանից բողոքում, սրանցն էլ, գիտես, հետաքրքիր մի հատ բան քեզ ասեմ, հա, այսօր մեր տաքսիին ասթե, լավ տաքսի, այսօր քեզ պատմել եմ արդեն երկու բառով, հետաքրքիր տաքսիստ էր, որը հենց ամեն առաջի պահից շատ հակա Նիկոլական մտավ, դաժե տենց առանց ստրախովկա, հիմնականում ոնց է, տաքսիստները տես որպես հոգեբանական բան ունեն, չէ՞ որ թեթև մի հատ գցում են, որ տենան դու որ դաշտից ես, որտեղ տես շանակեն, թե չէ որ վերջում համը չէլի, որտեվ եթե իրանք չեն ուզում ինչ որ հակադրվեն, բան որ տենց իրանք ռեյտինգի վրա չազդի, թե վճարի չէ, հա, այստեղեն առասարակ ես գացի էլի, որ տենց տաքսիստի ինչ խառնվել է իրար էլի, քանի որ ես հիմա այս Yandex-ները եւ այլնները մի քիչ բերել են համատեղելիության դաշտ, շատ դեպքերում իսկապես տեսնում ես, որ մարդը իր բուն գործունեությունը չի տաքսի վարել ինքը, դա ձերքի հետ նաև դա է անում, գուցե ժամանակ, չէ՞, այստեղ են տենց տղա էր, որը միանգամից առանց որևէ տենց ստրախովկաների մտավ արա դրա սրան ծորոք, ես ինչ տորով ես քաղաքական, ամենավերջին հայհոյանքներով եւ այլն, ու քեզ հետաքրքիր բան ասեմ, սկսեցինք իրար հետ քննարկել, դե չոր ճանաչում ինձ, ոչ էլ դա հետաքրքիր իրան, ես տենց կողմ եմ, թե դեմ եմ այդ ամենին, հա, ես իրան սկսեցի պատմել, որ իմ ընկալումներ էլի, ու հիմա քեզ էլ ասեմ, ինչի է օրինակ, որ սրանք սենց ապաշքերա լկտիաբար չեն կատարում իրանց որոշ պարտավորություններ, ու ոչ էլ ամաչում են, մտնում տես պոստեր են գրում, որ ախպեր, եթե տենց վրացի մեզ երկու օրը դուս մի եկեք էլի տանից խառնենք, բան, նայ, իմ խորին համոզմամբ նախկին իշխանությունները, իմանալով, որ կա մի շարք օբյեկտիվ, սուբյեկտիվ դժգոհություններ իրանցից, բոլորից, սկսած քաղաքապետից, վերջացած վարչապետով, հա, միշտ ունեին այդ ձգտումը չտալ հավելյալ առիթ իրանցից բողոքելու։ Օրինակ Տարոնը, բոլորը գիտեն, որ ոչ շատ քիչ մարդ կար, որ կարող էր ասել Տարոն Մարգարյանը մեր աչքի լույսնա, չէ՞։ Բոլորը կապում էին այդ շատ բաների հետ, հա։ Ու Տարոնը հասկանում էր, չէ՞, որ եթե մի հատ էլ փողոցում սենց վիճակ լինի, հավելյալ գեներացվելու է դժգոհություններ, հավելյալ խոցակցություններ եւ այլն։ Ու ի՞նչ էին անում։ Տարբեր արտաբյուջետային միջոցներով, թե որ դից էր գեներացվում 1000 պատմություն կա, հա, էական չի էս պարագամ, եթե մենք քաղաքն ենք քննարկում։ Իսկ ինչ որ մարդը, որը օրինակ ստանում էր ինչ որ, ես ոնց եմ պատկերացնում էլի, հա, դա ճիշտ դիլետանտություն եմ իմ անելու, բայց որտեվ երբեք չեմ եղել այդ ներսի բաների մեջ, բայց ես ինձ էի պատկերացնում, որ օրինականի մասին եմ խոսում, ստանում էր ինչ որ շահում էր ինչ որ մրցույթ, չէ՞, որ սրանք ոնց է մրցույթը լիքը դեպքերում չեն բանան, չէ՞, միանցից միանգամից գնում են, այնվաղ չէին անում տենց բան, որովհետև հասկանում են, որ լիքը մարդ դժգոհ է իրանցից, չէին ուզում հավելյալ առիթ տային, մարդը ինչ որ շահում էր մրցույթ, կանչում են, ասում են, դու ես շահե, մի հատ էլ ես գործը կանես, ոնց որ սենց ասած վրեն դնում էին այդ պարտավորությունը արտաբյուջետային, որովհետև գիտեն, որ բյուջետում փողը չկար, հասկանում ես, ու դրա միջոցով ելնելով նրանց, որ իրեն գիտեին, որ լիքը դժգոհություն կա, արդյունքում շատ բաներ, շատ ավելի բարվոքեր, քան հիմա, սրանց վիճակը ոնց է, սրանք կարծում են, թե իրանք լեգիտիմ են, հա, կարծում են, որ կարան համադրեն նախկինի հետ, ժողովուրդ իրանց իբր սիրում, հա, կամ ավելի շատ է սիրում, քան նախկիններին, ու չունեն այդ ստրախովքը նախբեր, հելելա, տեսելա ձունա, չի մտածում, որ ես ասաղ մեր են քրֆելու սրան, ասում, ախպեր, դե մենք լեգիտիմ ենք, մեկա բերավելովա գրեմ, թոտանից դուրս չգան այսօրով։ Ես քեզ մի բան ասեմ, այդտեղ մի հատ էլ առանձին տարբերություն կա։ Նայ, բացի այն, որ ինչ միանշանակ ճիշտ ես ասում, որ հավելյալ խնդիր չբերելու հարց կա այդտեղ, օրինակ Տարոն Մարգարյանը հայատ իջած տղա էր, էլի։ Իր նոր մասով էլ բոլորը սաղավանի, ավանում այդ գիտեն։ Իր համար նաև ամոթ կլիներ։ Լուրջ եմ ասում, ինք 2005 թվականին մեր թաղապետն էր ավանի, ես 2005 թվականից ավանում բան ունենք, ավանում ենք ապրում։ Ապա այդ տղեն իրա համար պրինցիպիալ էր, օրինակի համար, որ իրա թաղը պտի զիբիլ չլնի։ Այս ժամանակ աղպատարները շենքի մեջ էին այդ աղպահով։ Ապ ինքը եղելա տենց։ Ես հիմա սենց ասեմ, ես Տարոն Մարգարյանի գովքը չեմ անում, էլի։ Ես շատ ոչ մեկի համար է գաղտիկ չին, ես չոր Տարոն Մարգարյանին չեմ ճանաչում, մտերիմ հարաբերություններ ունեմ։ Իրա ժամանակվա եղած պրոբլեմներն էլ եմ միջև այն ժամանակի եղել եմ այն մարդկանցից, ով բողոքելա։ Բայց այս մա իրանք այն նախկին իշխանությունները ամոթ ունեին, ապա
տղայական հարաբերություններ մարդկանց հետ շփված ունեի։ Նույն մեր մյուս ընկերները, որոնք այդ ժամանակ աշխատել են տարբեր ժամանակներում, թաղապետեր եւ այլն եւ այլններ, հիմիկվա մեր ընկերներն ժամանակ մեր ընկերները չէին։ Այդ մարդիկ իրանց թասի, իրանց հայաթի թասի պահելու բան ունեին։ Ինչ որ այդ ստերժը նկար իրանց մեջ, էլի։ Ամոթ կլներ, որ օրինակի համար տարունի թաղը, եթե ինքը քաղաքապետեր։ Կեղտոտ, այդ Տիգրան Ավինյանը ի՞նչ հայաթա, ի՞նչ է ասես։ Արա մի մարդ, որը կարանա խալխի բութ մատը, ոտի բութ մատը, բերանը դրած նկար ունենա։ Այդ մարդը էլ ինչից պետք է համաճի։ Խալխի, հա։ Դե խալխինն էր, հո ինքն իրանը չէր դրել, ինչ որ մեկի բութ մատներ։ Ինչ էր անում, չգիտեմ։ Այդ մարդը, այդ տղեն, ինչ պրոբլեմ պետք է ունենա։ Ասենք օրինակ Դանիել Հովանեսյանը, որը հաջատ ձեռը բռնած նկարվել էր։ Ուրախ, ուրախ աղբեր, արեստական Արնանդամը ձեռը բռնած նկար ունի։ Այդ տղեն ինչից պետք է համաճի ուրիշ կյանքում։ Հասկանու՞մ ես, քիչա դու դա բռնել ես։ Մի հատ նկարվել ես, այո, քիչա նկարվել ես ընտանեկան ալբոմից, բացի դրել ես նաև Facebook-ում։ Հիմա այս մարդիկ այդ ամոթը չունեն, այդ տղայական կտորը չունեն, թասիբը չունեն։ Հասկանում ես, ես լինեմ մի տեղ քաղաքապետ, անկեղծ, նայ, ես վերջից ոնց որ շատ են իմ վրա վատ տենց օրինակներ բերում, ես Պաշտոնյանը լինի ինքը, այն Թեկնածունը, այն անգամ այդ կարներ ասում, բայց ոչինչ, ես բերեմ իմ վրա։ Արա ես իմ հայաթը կեղտոտ պահեմ, իմ քաղաքը, ինձ վստահված ոլորտը, ատենց պրավալ տամ ու մի հատ էլ հելնեմ, ասեմ ախպեր, զուգարան մի գնացեք, հո դուք հիվանդ չեք, հա։ Այսինքն այդ քո ասածի բացի, այս թասիբի տղայականության, սոցիալիզացիայի ինչ որ X մակարդակի հարցն է կա։ Ամոթ ունեն։ Սրանց ամենամեծ թերությունը այս իշխանությունների։ Լրիվ լուրջ եմ ասում, ես քաղաքական լիքը քննադատություն կա, որ կարելի է անել։ Սկզբունքային, ինստիտուցիոնալ, գալստուկով, առանց գալստուկ, 100 հատ քֆուրով։ Սրանց միակ, բայց ամենայս ամեն ինչից առանձին, սրանց մեծագույն առանձնահատկությունը իրանց ամոթ չունենալն է։ Արա չեն ամաչում։ Արա Տիգրան Ավինյանը չի ամաչում, որ իր կառավարած քաղաքը օրը ցերեկո ժամը 2-ին իր կառավարած քաղաքը Վազգեն ջան։ Արա սարուց այսքան մտնում էի միլիցեքի ավտոյի մեջ, բարեկների ավտոյի մեջ էի մտնում։ Իմ ավտոյով, որի դրիֆտի հավանականությունը սենց պայմաններում համարյա 5%-ից ցածր է, իդեպ նաև իր բանով է տված։ Անհնար է։ X drive-ը ինքը, որը ամենահայտնի 4 քաշողն է, որը ավտոն միանգամից բերում է կարգի։ Անհնար է դրանով դու դրիֆտ կարան։ Ուրեմն ի՞նչ տիպի սառույց էր։ Պոստի մոտ, միլիցու պոստի, ոստիկանի պոստի մոտ, անդադ միլիցիա եմ ասում դրան։ Ոստիկանական պատրուլի պոստի մոտ մտնում էի մեջ, եթե չկանայ ռույլես ճիշտ թեքեի, որտեվ սղալու կոմ թեքեցի միանգամից ռույլես, ավտոս չէր դզվում։ Այսով եք դու կարա։ Անամոթների, անթասիբների, հայատ չիչածների իշխանություն ասա։ Բուծ ծողների իշխանություն։ Ավարտելու համար տաքսիստի պատմությունը, որտեվ շատ օրիգինալ տաքսիստ էր, ինքը ուրեմն ինչ էր, ինքը պրոսերժական հայացքներ ուներ, պրո։ Հակա Քոչարյանական, իդեպ չգիտեմ ինչի, ասում էր ախպեր չէ, այնտեղ բացի Քոչարյանից մարդ չկա, ապե մորացի բան։ Հա, բայց գոնե չէ, ասում էր, որ Քոչարյանը լավն է։ Հա, հա, ասում էր, այնտեղ պրոստը դա չի ձգում, որտեվ դա մենակ ինքն է, էլի, չի ձգում։ Բայց հետաքրքիր մի հատ բան, ինքը տենց օր շատ տենց բաներ էլի, տարբեր տեղերից էր հավաքել այդ բաները, չես կարա իրան մի ուղղության տաս, որտեվ վերջում ինչին բերեց, հələ վերջում ինչ, որտեվ հասանք տեղ էլի, արդեն ասած լավ ժամանակ չկա, ես էլ ասեմ գնա։ Ասաց, որ ուրեմն դե իշխանությունը տրվել է սրան պայմանավորվածության արդյունքում, ու դրանից հետո վերցվելու է իրանից ու տրվելու է Արմեն Աշոտյանին։ Արա գիտես, այդ թեզը իրականում շատ կա դաշտում։ Չգիտ, հա, դե մի տես վերցրել է երևի։ Կոնսպիրալոգիայի գանգատնակ։ Այսինքն այ տես, ստացվում որ վերցրել են, Աշոտյանին իմ անդեղ փاگել են, որ ինքը համել լեգիտիմացվի, հա, հա, մաքրվի, բայց ինչ էր արել տղեն, էլի որ մաքրվի։ Մաքրվի պլյուս բանը լինի, այտենց ոնց որ տարապյալի երևի կեցված կստանա, քաղբան տարկյալի, բան հետո դուրս գա ու փեղափոխություն անի, իշխանությունը վերցնի։ Չգիտեմ, մի խոսքով Չե Գևարան հիմա Աշոտյանն է։ Իրականում այդ թեզը շատ կա, հա։ Ես դուրս եմ գալիս նրանից, որ շատերը որոշակի ոչխարներ հատուկ են դա։ Դա չէ, այն որ հատուկ է, այդ մի կոմ ենք դնում, էլի դրանց մի կոմ ենք դնում, տես կենթանիներ շատ կան։ Բայց այդ թեզը էլի մարդիկ են եղել, ինձ լուրջ ասել են, գիտես, լուրջ։ Այն նենց մարդիկ են ասել, որոնք ոնց ասեմ, Սերժ Սարգսյանին համարում են իրանց համար առաջնորդ, չեմ ասում հանրապետական են, համարում են ախպեր, ասում են դե շեֆը, արա Աշկիս Աշոտյանին շեֆը, արա ասում եմ տղեք լավ, դուք Սերժ Սարգսյանին ճանաչում եք գոնե,
ասենք Սերժ Սարգսյանին ճանաչող մարդը կյանքում չի կարա մտածի, որ ինքը կարա օրինակի համար ինչ որ մեկյասի գնա նստի, գնա մի տարի նստի, հետո մի բան կլինի, չէ՞ քոս քրա, չէ՞ զուտ մարդկային օրեր էլի, այդ այդ չի կարա լի, բայց դա խնդալու թեզա, ուր դա շատ վտանգավոր է, որ տաքսիստներն են տարածում, ասեմ քեզ. Բայց արի ողջուն ենք այդ տաքսիստին, մենք ստեղ սուպերով անընդհատ փոխանցում ենք։ Այո, շնորհակալություն Սերգեյ Բաղրամյանին, շնորհակալություն Դավիթ Հարությունյանին, ինձ նաև ուղարկեցին չորալ միջոցով փոխանցած Վարդան Մամիկոնյան, տենց է գրած ամեն դեպքում, տենց էլ կա երևի, Վարդան ջան շնորհակալություն, Դավիթ ջան շնորհակալություն, Սերգեյ ջան շնորհակալություն, շատ շնորհակալ ենք ձեզ, որ աջակցում եք մեզ ֆինանսապես, արդեն եկա փողուն ենք այսօր։ Արդեն այս թեզերը լավ դնենք մի կողմ, անցնենք մեր իդեպ մի հատ հետաքրքիր բան, մեզ հուշում են, որ այս սկրինները, այս մարդկանց փոխանցումները իրանց անուն ազգանունով հայտնվում է մեր եթերում, մեր էկրանի վրա, հա, էկրանի վրա, նենց որ էդ էլ է մոտիվացիա դարձում, կայֆա, շատ շնորհակալություն ձեզ կրկին, որ օգտվում եք այս միջոցից եւ աջակցում եք մեզ, շատ շատ մեծ աջակցություն է, որովհետեւ մենք անկախ նախագիծ ենք եւ մեր տեխնիկական զարգացումը եւ ընդլայնումը հնարավոր է բացառապես մեր համախոհների ֆինանսական աջակցության դեպքում, ինչ համար շատ շնորհակալ ենք։ Անցնենք մեր թեմաների երևի, հա։ Հա, բայց եկեք արի նորից հորդորենք մեր մեզ դիտող մարդկանց լինել կոմենտներում ակտիվ։ Հա, ես իմ համար արդեն ոնց որ պրինցիպիալ բան է լինել, ինձ հետաքրքիր է, ինչ որ ժամանակ կարանք մենք այ այտենց կոմենտների քանակ բան անենք, ընկեր Սաղաթելյան։ Այո։ Եվ արդյունքում ինչ որ մի բան խոստանանք, օրինակ եթե լինի ես կան կոմենտ կանենք այս ինչ բանը, բայց քանի որ դեռ չկա այտենց բան։ Ուղղակի Նարեկը սկսել է ինչ որ բլոգերների նայել բան այդ ռուսական ստենդափերների բաները, Պլյուշկին, Մլյուշկին, ինչ որ դաս բաները նայում, ուտենում է, որ իրաց մոտ ընթված է, չէ՞, որ եսլի это видео наберёт 10000 лайков, тогда я 1 միլիոն նա պետի։ Հա դա 1 միլիոն մենք որտե՞ց, այո։ Դե մի կարաս ասես դուբոյն էս աննորմալ բան, մեկը չի լինելու, կա։ Հա, կարելի է տենց փորձել, նա 1 միլիոն չէ, պետք է ինչ-որ իրատեսական բան ասենք, բայց հələ կմտածենք, հələ չգնենք ինչ խոսնանք, էլի, իրանք տենց բան են խոսք տալիս, որ այլ հավասար պայմաններում չէին անի, ստեղ մենք պիտի ասենք, չգիտեմ, ասենք։ Հա, բայց չեն էլ անում, է։ Չեն։ Չէ, ես տեսել եմ, որ արել են, դուք չես արել։ Օրինակ Պլյուշկինը չի անում, ասենք աննորմալ բասմը կհակնենք այս բան, անդրավարտիկները, հայերենով տռուսիկները։ Հա։ Բայց հավաքումը դրանից ավել ու մարդը չի հակնում։ Ես տեսել եմ ինչ որ նախադեպեր, երբ որ արել են մարդիկ, ինչ որ բան խոսք են տվել, արել են, ինչ որ հյուր կանչել ինչ որ մեկին օրինակ, կամ էլ չկանչել ինչ որ մեկին հյուր օրինակ, տարբեր կարանել են վարկածները։ Գնան օրինակ, չգիտեմ, կառավարության նիստին դիմացը Նիկոլ Վարչապետ պլակատով, պատկերացնես ինչ որ մարտիկ տենում են ինձ ու քեզ Նիկոլ Վարչապետ պլակատով։ Դե լրիվ պրանկ արնում էլի։ Այստեղ էլի ունենք սուպեր չատ, Գևորգ Բեկլարյան, կարծեմ մի անգամ էր այսօր արդեն։ Ահա, շնորհակալություն Գևորգ ջան։ Գևորգիներ, այստեղ Գևորգ։ Շատ շնորհակալություն Գևորգ Բեկլարյան ջան։ Անցնենք թեմաներին, բրատ, մի քանի թեմա ունենք, միջով գյուղատնտեսությանը անցնելը։ Միջով գյուղատնտեսության նախարարը։ Հետաքրիր է, օրինակ, ես ոնց ասում, այս ձների վրա սեպուհ մեկ իրան ոնց կդրսևորեր։ Այո, արա ինձ գիտես, ամենահետաքրքիր հարցերից մեկն է։ Եթե իսկ եթե սեպուհ մեկը լիներ էլեկտրական, կարող է գիտես ինչա, կարող է իրանք հատուկ սենս պայմաններ են ստեղծում, որ մարդիկ իրանք ավտոները, օրինակ դու քո ավտոն ես, քան գովացիր բան, դու հասկանաս, որ իրականում ու ավտո ու հիմա կարող ես այս ամենի քաղաքի այս վիճակը մարքեթինգային քայլա սեպուհ մեկի համար։ Հա, ինա դու են անում, որ ասեն, եթե ունենաք սեպուհ մեկը, պատկերացրես փակ փողոցներով է սառուցի վրա։ Լիժե դառնում։ Բանը, հենց այս բանը, ինչա դրա ունի այդ Քերոփյան Վահանը, սեպուհ մեկով, պրոպկա, բան, ինչ որ մի հատ ավտոբուս մտել է մի հատ պարեկի մեջ։ BMW-ն սենց տեղում ֆռումա, ինչ որ վատ վիճակ է, մարդիկ ինչ որ անցել են սեպուհ մեկը, սենց գժական գալիս է, ու ինքը մեջից Թուփակ բան, Snoop Dogg լսելով։ Snoop Dogg, Snoop Dogg։ Snoop Dogg դդումը կողքը։ Սուեդ երկը դեպ կարելի արել, անգոնը մեջ։ Կարա, կամ ինչ որ Steel Drake-ը կարող է սեպուհը, սենց ու բանը, վանկերը ու դդումը։ Տան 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 ու սեպու մեկ է, որ մեզ համար չկան անանցանելի ճանապարհներ։ Ու մյուս օր Ավինյաններում ասում է, բա գիտեք, ես չէի կարա մաքրել, ուղղակի սեպուհի բան էինք, ֆլեշմոբ էինք պատկերացրել, ոչ թե ֆլեշմոբ, մի քիչ ուրիշ բան դառա։ Ֆլեշմոբ էինք ուզում, ֆլեշմոբ դառա, բայց հիմա իմացեք, որ սա իրականում սեպու մեկից 8 հատ կա, ժողովուրդ ջան, 8 հատ։
այն որ բան կա, չէ՞, 8 հատ արդեն հա, կա ինքը բանի պես է, գիտես, Rolls-Royce-երը բաներ օնակելի կա, չէ՞, որ քիչ են արտադրում, Սեպու 1-ը ինքը այդ կլասի ավտո է, որ այսքան ժամանակ, այս տարիների ընթացքում արտադրել են 8 հատ, հիմա որոշակի խնդրի առաջ են կանգնել, ինչ ճիշտնա ճիշտնա, դե մեր մեջ այդ մեքենաշինության այդ ավանդույթները տենցել որ ուժեղ չեն ու սկզբից կանգնեց հարց շուկայի, այսինքն 8 հատ արտադրին, հետո ասին ախպեր ուր որ դենք ծախելու որ մի լոխնա էսի առնելու։ Հետո ասին դրա համար մենք հիմա սպասում ենք, որ տեսնենք ինչա կատարվում բանում, ռուսական էս վիճակներում, Ռուսաստան-Ուկրաինա բան, տենանք ինչ արնում, որ շուկան հասկանանք, էլի մեր տենանք ուր ենք տանելու, հետո ասացին, որ որոշեցինք, սկսեցինք արտադրել, հետո տեսանք, որ թրենդային է դառնում էլեկտրոմոբիլները անսպասելիորեն, եւ հիմա մտածում ենք ոնց անենք, որ դառնա էլեկտրական մեր սեպու, էլեկտրոսեպու։ Ես ես քեզ լսում եմ։ Հա։ Ու լուրջ եմ ասում, չեմ կարող պատկերացնեմ։ Այդ ամեն ինչը իրական է, էլի հասկանում։ Սա իրականություն է, թե երազ։ Պարոն, սա երազ է, թե իրական։ Սա երազ է, թե իրականություն։ Իդեպ ասեմ քեզ, մենք ունենք մեկ սուպեր փոխանցում էլ Տաթևիկ Աբգարյան, շնորհակալություն։ Շնորհակալություն Տաթև։ Ոնց որ այսօր դες փորձել եք ռեկորդ սահմանել։ Այսօր այն փորձում են մարդիկ ռեկորդ, ասես որ գնա կարողա դուրս գանք եթերից, գնանք տենց տժալու։ Չէ, իրականում շատ շնորհակալություն, շատ ուժեղ է, շատ լավ է, մենք սրանից ոգևորում ենք։ Վազգեն, քեշես կինո կար տաքսին, ոնց կարողա չհիշես։ Այն որ ձյուների մեջ է մտնում, սենց բանը ակերի փոխարեն հելնում է, բաներ, վեզեխոդի են բանով թրթուրային բաներ ահելնում։ Սեպուհը դու տենց ես պատկերացնում։ Ես տենց եմ պատկերացնում։ Ու վստահ եմ, որ Տիգրան Ավինյանն հենց դրա համար են ես անում ու հալալա ձեզ, անկախ ամեն ինչից, սա բան զարգ տվեք տեղական արտադրանքին։ Так, սրանով այդ սեպույի թեման էլի տենց քիչ անընդհատ ինչ որ բան անում, դե հիշեցնեմ, որ այնտեղ խեղճ նախարարին մի հատ գործից հանեցին, որտեվ չգիտեր այդ սեպուհ մեկի ինչ է, այսինքն իրանց մեջ էլ իրանք հլա չեն պարզել վերջնական։ Այդ նախարարին հանեցին դրանից հետո, չէ՞։ Հա, բա ասել էր ախպեր ի՞նչ սեպուհ մեկ, ասել էին դուք դե բարձրագույն տեխնոլոգիաների այդ բանն եք, նախարարն եք, հիմա ի՞նչ է կատարում, ի՞նչ սեպուհ հարավուրսով, լավ չէ՞, ի՞նչ սեպուհ։ Ասել են ո՞նց բա վանը քերոփը, ո՞նց են գնացեք վանին հարցերը ախպեր, մա կարող միատել դաստավկից հարցտակ, ես ինչ իմանամ ախպեր, դե դաստավկա, մաստավկա, դա սա այդ քերոփյանն է։ Մի խոսքով քերոփյանը հիմա ասել է, որ փորձում են լուծել հոսքագծերի ներդերման հետ կապված խնդիրները, դրանց առաջ կար տեղեկություն, որ էլեկտրական են ուզում սվիչ լինեն, միջև այդ կար տեղեկություն, որ փորձում են շուկան հասկանալ, որտեղ Ռուսաստանը միք շխառնա վիճակը։ Մի խոսքով էս Սանգյոնգ սեպուհ էս հարցը մի տեսակ է, հələ որ լավ չի ստացվում, փորձենք հասկանալ, թե հետո ինչ կլինի։ Փակենք Երևանում, ու եթե հանկարծ այսօր իրիկունը տուն չենք կարացել գնանք Ավինյան։ Բռնվիր։ Չէ, մի ինչ կարանք անենք, մաքսիմում ոչ ինքնասիրություն ունեն, ոչ բան, ոչ ամոթ։ Ոչ մի բան չես կարանես, ոչ մի բան չես կարանես, շատ-շատ ասենք, որնակ դարժի Տիգրան Մանսուրյանի պես չես կարա անկեղծ ուրախանաս, երբ որ վարճապետը գալիս է քո տուն, որտև խույթ է վարճապետը կգա ձեր տուն։ Հասկան, մենք կարողա չենք հասկանում, դա ինչ ուրախություն է։ Արա իսկական ես, կարող եմ, օրինակ, արա իսկականից էլի։ Օրինակ, ես տեսա, այսօր դու քննադատում էիր Մասուրյանին, բայց չէ իրան։ Ես չեմ քննադատում։ Ես յախտ բան էտի որ։ Ախպեր, յախտը կարելի է բացել։ Էտի հապավում է։ Կարա հապավում դառնա։ Ես այս ինչ ոնց է, յա Ե չես կարող ոչ մի ձև բացես։ Արա մի ձև կբացենք, անվտանգության խորհրդի քարտուղարը ունենք, Ե-ն է մնում։ Ե-ն։ Հա։ Յոբ տվայ ու մաց։ Ամոթակության քորտի կարտուղա։ Մի խոսքով նարեկ այսօր դժգոհություն էր հայտնել, որ Արա բաբշե հակառակը ես ոգևորված եմ։ Ոգևորված դժգոհություն էր հայտնել։ Ես գողում եմ, դա վարպետություն է։ Մանսուրյանի այն վիդեոյից, չգիտեմ, հավանաբար տեսած կլինեք, տարածվել էր տեսան, չգիտեմ, նորա թե հինա։ Ես հայելի եմից եմ տեսել, անկեղծ ասած, չգիտեմ, ես էլ չգիտեմ նորա թե, բայց էական չի։ Մանսուրյանը ընենց ա դուշի ուրախանում է, ուրեմն էս Նիկոլը կնգա այդ գնացել են իր տուն, այսօր իր 85-ամյակն այ դեպ։ Ես իմ համար այսօր պարզ այսօր էր, այսօր չի։ Այսօր հա ոնց հա այսօր հա ես իմ համար ես այտենց շատ լավ ծանոթ չեմ Մանսուրյանի ստեղծագործություններին, բայց այսօր որ նա ամեի տեսնեի գոնե ինչ խելքին մոտիկ բան արա բարձրաց արա այդ կտորմը երկինքը, ես շատ եմ սիրում այդ երաժշտությունը, ես չգիտե որ այդ ինքնա, բայց նորմալ է, կարելի է դա սիրել, ինչ է, ես տեղ ունեմ ախր արա պրոստե մի հատ այտենց բան կա, չէ, վարկը Բեթհովենի արա իմ մոտ այտենց բան կա ու առասարակ ընդունված է, չէ, համարը որ նման գեղեցիկ բան ստեղծող մարդ արա չի կարա բաթ մարդ լինի։
Չէ, կա տենց վարկած էլի։ Չէ, դե արա, արա շատ գեղեցիկ երաժշտություն է գրած էլի։ Չի կարա հոգով։ Այս վաղ մարդ չի, միգուցե նորմալ է։ Հոգով ուրոդը գրի, դրա համար եմ ես ասում էլի, բայց միևնույն ժամանակ Նիկոլին, տենց Նիկոլին էլի ազգակործան անբարոյականի վաստակին տենց վերաբերմունք ցուցաբերողը չի կարա լավ մարդ լինի, հասկանում ես, դա չի կարա ախպեր։ Ես հիմա ունեմ վարկած, ինչա կատարվում Մանսուրյանի հետ։ Ուրեմն ինձ թվում է Մանսուրյանը ունի մտավոր արդեն ունակությունների խնդիր, լուրջը ասում։ Ինքը չել ժոգում ով եկե, ինչա մտածել է, ասենք ուրիշ մարդ է եկե կարող է, ես չգնեմ։ Այս բարեկամներն էլ էս Մանսուրյանի հավանաբար որոշ բարեկամներ, որոնք չեն հուշում իրան, որ ձյաց, էսի լավ մարդ չի եկե, մի ուրախցի այդքան, մի հատ բոզի տղա եկե, չեն ասում իրան հետի։ Ասում են Մանսուրյան ջան, տեսեք վարչապետն եկե, կարող էսի չել ժոգ է, որ վարչապետը Փաշինյանն է, ասենք մտածում է Սերժ Սարգսյանն եկե, ես չգիտեմ, լուրջ ընկում Կարեն Կարապետյանը, չգիտեմ, ինչ կարգի պիտի քսած, կարող է Ռոբերտ Քոչարյանից քսած արդեն չի ժոգում, ես ապեր չի ժոգում ես մարդը, ես այդ իրա չի ժոգում ապեր, ես ոբշեմ ունեմ վարկած, որ Մանսուրյանը ունի մտավոր, արդեն ունի էլի, միշտ չուներ, բայց հիմա ունի խնդիր, մի խոսքով ադեկվատ ընկալելու իրականության, չի հասկանում, կամ պրոստա, չգիտի, գիտի, որ վարչապետը հասկցար, գիտի, վարչապետը չգիտի, որ ասենք էսի է։ Բայց օրինակ այդ քեզ որևէ ձևով քո ներքին աշխարհը փապկացնում է, գիտես ինչ անում, գիտես ինչ անում, ես չեմ կարա հավատամ, որ այդ տենց երաժշտություն գրող մարդը կարա այդտենց սրիկալնի։ Չեմ կարա, արա դե չէ սրիկայությունն ախպես, մի մարդու, որը կործանելա մի ողջ սերունդ, որը Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս, որը այսքան լկտի բաներ անում, հա, ամեն ինչ, արա ախր, արա Նիկոլի պես փնթի հետո ժոգում ես, արա ոչ մի ձան չի բռնում, հլը մը դիր կտորմը երկինքի երաժշտությունը լսի ու նայ Նիկոլին, ասենք, ակնհայտ է, որ վիդեոյադն ու աուդիոյադը դիսոնանսի են գալու։ Հա, բայց մարդը երևի հիմա այս տարիքում վերարժևորել է իր կյանքը։ Ինչ ես դες մտածում։ Ես կարծում եմ վիսյոթեկի, որ ինքը պրոբլեմ ունի։ Այլի ասենք դու հուսով ես, որ ինքը պրոբլեմ ունի։ Նույնիսկ հուսով ես կարծում եմ, արա չի կարա։ Չէ, գիտես, այդ համատեքստում արի քեզ մի բան ասեմ, այս համատեքստում մի հատ կարևոր բան ասեմ։ Դու գալիս ես մաներից այն թեզին, որ ախպեր, դե տարիքով մարդկանց բան չասեն։ Չէ, չեմ ասում բան չասենք, չեմ ասում բան չասենք, բայց ամեն դեպքում ակնարկ թողնենք, որ գուցե Մանսուրյանը չի տիրապետում իրավիճակին, ասենց ասեմ։ Գիտի, ասել են վարչապետը, այն էլ ուրախացել է ախպեր, հին մարդ է սովետի, սովետի վաղ որ տենց բարձր չինովնիկ էր գալի ձեր տուն, ուրախություն էր երևի, որտեվ չէր գալի։ Հիմա ասում են ապե, վարչապետը եկել է քեզ շնորհավորի, մարդ ուրախել է, յա, վարչապետն է, կարող ուրիշ մարդ դներ Նիկոլի տեղը, չջոգեր ասկի։ Ես ուզում եմ, չեմ ուզում հավատալ, որ ինքը գիտակցաբար է գնացել։ Համենայն դեպս ես ողջունում եմ, ես պատրաստ եմ օրինակ միշտ բան անել, միշտ նմանատիպ բաները դնել։ Գիտես, օրինակ բան ընդունված համար էլ, որ ցանկացած խմբում, օրինակ բանը սոլո կատարողը եւ բան վոկալիստը միշտ դեբիլ առնում։ Հա, դրա համար ունեք շում ասում, որ բանը ինքը ամենաքիչ ինտելեկտ պահանջող հատվածն է խմբի։ Օրինակ System of a Down-ում այն ուս տղեկը սա նորմալ տղեկ է, Սերժ Սարգսյան բանը, Սերժ Թանկյանը, գիտենք, հա, փորձենք այլևս չչարաշել լեքսիկոնը։ Ամեն դեպքում հակալի է հավատալ, որ Սերժ Թանկյանը այտենց բանը վատ է պատկերացնում, հա, հա, որտեվ լուրջ եմ քեզ ասում, սա լրիվ իսկականից ասում եմ քեզ, որ ասենք երաժշտական ցանկացած գործիքին տիրապետելը առավել մեծ ինտելեկտ է պահանջում, քան վոկալիստ լինելը։ Շատ-շատ դեպքերում, ասենք միշտ վոկալիստը ոնց որ բանը ապր, հաղորդավարը։ Հասկան, ինքը պրոստը վերարտադրում է։ Մենք հաղորդավար ենք։ Դե մենք հաղորդավար չենք, մենք եսի մի չենք ախտ բերել։ Հաղորդավար ենք։ Դե սցենարը տալիս է ձեռը։ Ինքը հելում է, օրինակ այդ սոսի, որ հիշատակեցին, դվիլենը, ապր ինքը մտավոր հետամնացած է, ես վստահեցնում եմ։ Բայց ակնհայտ է, որ սցենար գրողը ունի ինտելեկտ, անկախնայինս թե ինքը բարոյական է, թե բարոյական չի։ Հիմա ստեղ վոկալիստը ապ նայ մեկը տեքստը գրել է, տվել է, երաժիշտները գործանում է, ես ուղակի ի բանը, ի բնությունից ունի բան, ձայնի տաղանդ։ Այդքանն է, այսինքն ինտելեկտ չպահանջող է։ Այս դեպքում այս երաժշտություն գրող մարդը իմ խորին համոզման պետք է ունենա ինտելեկտ ու պետք է ունենա նաև ինչ-որ ոգևոր բան, հա, դրա համար ես չեմ կարող հավատալ, որ Մանսուրյանը գիտակցաբար է այս ամեն ինչ անում։ Իսկ եթե ես լուրջ ասեմ այս թեմայով մի բան ու թեման անցնենք երևի, թե անկեղծ եմ ասում, ես շատ եմ ցավում։ Ես ցավում եմ ոչ թե նրա համար, որ չի ուզի տենց լներ կամ բան, չէ, ցավում եմ նրա համար, որ մեր երկիրը չկարացավ սովետական ժառանգությունից վերցնի ամբոստ մտավորականների ձբանաձևը, հա, մեր մտավորականները մեծամասամբ
գերակը շրող մեծամասնությամբ Տիգրան Մանսուրյանի նման են։ Մեծ մասը։ Դե քիչ մտավորականներ մնացին, որոնք չգիտեմ, ես չեմ ուզում անգամ անում տամ, որ ով մնաց, որովհետև անկեղծ հիմա այս պայն մտքովս չի անցնում։ Բայց արդեն որ ինչ-որ մեկը սուս է մնում, որ ոչ մի բան չի խոսում, ասես արա լավ գոնե չի խոսում, որտեվ բա որ խոսար արա։ Վախում ես որ կխոսան։ Այդ մտավորականության բանը կոտրվեց, էլի, ես դրա համար եմ ապրում, որովհետև ես հիմա իմ երեխուն չեմ կարա օրինակի համար ապագայում ասեմ, գիտես ինչ, ես եղել եմ Տիգրան Մանսուրյանի ժամանակակիցը։ Օրինակ Ռուբեն Հախվերդյանը բավականին լավ երգեր ունի Երևանի մասին։ Դե դեղել ալկոհոլը համահանեց, էլի դրան բացատրություն կա։ Դե ալկոհոլը լիք մարդու է բանանում, փչացնում, տեսել ենք մենք նախորդ թողարկման այդպես մարդ կար, որ ալկոհոլից փչացել է։ Բայց ես չեմ կարա իմ երեխուն վաղը մյուսօրը դա ասեմ, ես չգիտեմ ապագայում ովքեր են լինելու այն օրինակները, էլի։ Չգիտեմ։ Լավ, աստված իրա հետ, երկար տարիների կյանք տա։ Որ երկար ապրեն, երկար հնարավորություն ունենան վարպետություն անելու։ Բայց եթե ողքը մար, գիտեմ եք ողքը ինչ որ մի երկու օքի կար է, աղջիկներ իրա, թե ով էր տենց քիչ թե շատ սոցիալական ակտիվ էր, տես լավ չեմ խորացա, բայց որ մեկը կարար է հուշ չէ մարդուն բարեկամներին բանան։ Չէ, ես ուզում եմ որ հուշ են այդ մարդուն, որ ձյաց, դու ախր արա լուրջ մարդ է սա։ Նորմալ չի, եթե ինչ է սա, Նիկոլ Մրեթյանը հեվնա մտնում։ Կամ Ալեն Տիգրանը Ավինյանի հետ է այտենց շփտվում։ Քարա հերումն է, էլի, արա, գնարա, շուտ ջեմ ասում, ես այսօր որ իմացա այդ կտորը երկինքը դու ես գրե։ Վարպետությունը ամեն ինչի վարպետություն չի։ Գոնը պարզվի դու չես գրե, ասենց ասում։ Լավ, անցնենք մի երկու թեմա լ ունենք միջև հյուրին հասնելը, նայ։ Շատ կարևոր բան դատարանների մասով ունենք։ Դատարանների մասով, միջև դատարանը, դու գիտես, որ Նիկոլո Արագացի նկարն է գցել բանում Instagram-ը, թե չեմ սխալվում։ Եվ Նիկոլը այնտեղ խորհրդակցություն էր անում, հետևը մեծ sense Արագացի պատկերն է։ Հա, ինքը լրիվ անցել է, ինքը լա Արագաց, Հայաստան ոնց որ բան է, էլի։ Հակա Արարատյան էս իր արշավի մասն է, արա Արագաց էլի մերն է, ոչ մեկ չի ասում մերը չի։ Ու բայց ակնհայտ է, որ ինքը սա անում է որպես replacement, այսպես ասած, Արարատի, այսինքն ինքը ասում որ մենք մեր ունենք, նայեք ինչ էլ վատ, ինչ վատ բանա, որ 4090 բարձրություն ունի, մեր սառնա, ինչ ենք ընկել խալխի Արարատի հետևից։ Արարատի cancellation-ի գործընթաց է հիմա գնում, ամեն կերպ, ամեն ձև, սրանք անում են ամեն ինչ, որպեսզի մենք չունենանք որևէ կապ, հոգևոր կապ կլինի, ավանդական կլինի, թե էլ չեմ ասում հանգարց ինչ-որ Թուրքիայի հանդեպ տարածքային ինչ-որ պահանջատիրության, գոնը թե ինչ-որ ներկուստա կլինի ինչ-որ բան Արարատի վերաբերյալ, սրանց մեջ փորձում են սա մեր մոտից անեն, սա դասական օվերտոնի պատուհանի դեպք է, երբ ինքին չէ այն այդ ներկասում, երբ որ դու վերցնում ես մի թեմա, որը արշելված է, չի կարա տեղ ունենալ, գցում ես դաշտ, հետո սկսում ես կողմնակի ինչ-որ բաներով անել նենց, որ այս թեման դառնա կարծես թե ինչ-որ քայլ ու ինքը դառնա ընդհանուր առմամբ ինչ-որ համատեքստում ընդունելի, այսինքն հիմա ինչ Արարատի հետ կապված է սա արշավը, բնական է, չէ՞, որ իրան թելադրված է Էրդողանի կողմից, նաև Ալիևի կողմից, մենք տեսնում ենք, որ սա իրան դա ասվել է, դա հրապարակային օրեն է ասվել, մենք սրա մասին խոսել ենք, որ թերթերից մեկում ասել է, որ սահմանադրությունը պետք է փոխեմ, որովհետև այդտեղ կա Թուրքիայի հանդեպ տարածքային ինչ-որ պահանջներ։ Հիմա սրանք Արցախի վերաբերյալ սրանք բան են անում, սրանք մի անգամից մի քանի ֆրոնտով աշխատում են, մի կողմից փոխում են, այսինքն բերում են նախագիծը սահմանադրությունը փոխելու, որում արդեն չի լինի եկեղեցու բացառիկ դերը, որում չի լինի զինանշանի պարտադիր անկախության հռչակագիրը, չի լինի ուրեմն զինանշանի վրա Արարատը, ամեն ինչ անում են, որպեսզի մեզանից հեռացնեն մեր պատմությունը, այլ չեմ ասում պատմության այդ ինչերը նտեղ անում, հա, այդ ասենք, չգիտեմ, հայոց պատմությունը սարքում են Հայաստանի պատմություն, որի մասին մենք ի դեպ ուզում ենք առանձին թողարկում անել մի որևէ պատմաբանի հետ, թե 7-րդ դասարանի գրքի, բայց դա լավ մի կողմ նաև առհասարակ սրա, հա, սրա մասով էլ նորություն կար ի դեպ, ուրեմն ԵՊՀ-ի պատմության ֆակուլտետում ակադեմիան, բան փնտրում են արդ դասատուների, որոնք գնացել դիմել են ուրեմն բանի, որ պետք է փոխեն անունը փոխելու բանով, ու ի դեպ էստեղ միտեղ ունեին նշած, այդ իդրաֆտում դրել են բանը քվյարկության արեստական ուրջացրել են կողմը, որ դից ինչ են արել, իբր 1000 հոգի, մի պա շատ քիչ էր կողմը, 80 քանի տոկոս բան դեմ էր,
Մեկ էլ մի բան լծրին, լծրին ձեները, ստացվավ այնպես, որ իբր 1000 հոգի մտել է Իդրաֆտ ու քվյարկել է իօքուտ նրա, որ հայոց պատմությունը դառնա Հայաստանի պատմություն։ Նու պատկերացնու եք, ասենք, սովորական մի հատ մարդ, որ տունը նստած իմանում է սրանցից բան, նորը ասում է, օրո, լավ բան են մտածը։ Արա ով կարա մտածի, որ հայոց պատմությունը սարքել Հայաստանի պատմություն, դա ցենտր գաղափար է։ Ակնհայտ է, չէ՞, որ Հայաստանի պատմությունը շատ ավելի նեղ հասկացություն է, քան հայոց պատմությունը, որովհետև Հայոց պատմությունը որպես ազգի պատմություն ներառում է մի շարք էպիզոդներ պատմական, երբ մենք չենք ունեցել պետականություն, երբ պետականության դերը ստանցնելա եկեղեցին, ել չեմ ասում ուրարտական ժամանակաշրջանը եւ դրանից առաջ։ Մի խոսքով, այս խայտառակությունը, որը համատարած շարունակվում է, ու Արարատը սրան ամենա մակերեսային բանն է, որը էլի աբսուրդ է, որ ժողովուրդը սենց բան է, այս պահանջանը, որ ասում է, հիմա եմ հասկանում ինչ ես մեզ համար, պարզվում է խերսել չի ախպերեսի ժողովրդի համար։ Արարատը ոչ մի բան ախպեր։ Ինչ ուզում ես Արարատ, ինչ ուզում ես հետ Արարատ ախպեր ջան։ Ուզում ես Վաղասա Նոյի իջելի դեական Արագած։ Ինքը գիտեր թե Արարատ է, բայց իտոգում իջելա Արագածի վրա։ Արագածն է։ Արա, ոչ չի առաջանում մեկի մոտ մի հատ։ Բան որ լինես արա մեր արա էսի մեր Սուրբ Սարն արա։ Չի, որը ինքը փչացնում է, ինչ ուզում փչացնում ախպեր։ Ամեն ինչ ուզում փչացնում, վերացնում է, իրականում վերացնում է Հայաստանի Երրորդ Հանրապետություն ու ընդհանրապես Հայաստանի Հանրապետության առանց հանդիսացող բոլոր սյուները։ Նայ Բանակից սկսեց։ Վերացրեց Ղարաբաղի մասին ամեն ինչ, Ղարաբաղը տվեց։ Ամբողջությամբ պրծծրեց, այսինքն Ղարաբաղ այլևս չկա իր մտքերում բնականաբար։ Հիմա չի թողում Ղարաբաղի այսպես կոչված նախագահին խոսա Ղարաբաղի մասին։ Չկա Ղարաբաղ, ընդհանրապես Ղարաբաղ գոյություն չունի, Արցախ գոյություն չունի, ի՞նչ Արցախ։ Ով Արցախից խոսում է, դա թեմա է, ասում են Արցախ, բայց կներեք Լեռնային Ղարաբաղ։ Ոստիկանապետով, բանով, սաղի վզին դրած է, որ դու պետք չասես Արցախ։ Վերացրեց, հիմի վերացնում է հայոց պատմություն հասկացողությունը։ Ինչ հայոց պատմություն, ինչ եկեղեցի, արա եկեղեցուն խփեց։ Բերեց կոնչիտաներին, մցրեց ազգային ժողով, դարավ ինչ ընտանեկան արժեքներ։ Այդ տեղից վերացրեց։ Ուս հետևողական է 6 տարվա մեջ ընդամենը։ Հիմա եկել է, հասել է արդեն սահմանադրության, ախպեր ասում է, «Էս ինչ սահմանադրություն է»։ Անընդհատապես մենք ասում ենք, պետք է վերանայենք պետության մասին մեր ընկալումները, պետություն ունենալու ընդհանրապես պետության վերաբերյալ ցանկացած տեսակի մոտեցում վերանայման ենթակա։ Մենք միջև էս ինչ էսի ասում։ Իդեպ մեր վերնագիրը ես դրա համար է հիմնադիր ծայրը։ Սա ուզում է դառնա, իր ամբիցիաները, իդեպ Լևոն Զուրապյանը շատ լավ էր ասել, որ իր Ալիևի ցանկություններն ու սրա ամբիցիաները, ինքը ուզում է հիմնադիր հայր դառնա։ Ինչ չի ճոգե, որ ինքը մաքսիմում կարա Աշոտիկի հիմնադիր հայրը լինի։ Էդը չի հասկանում։ Ես էդել լիքը մարդ կասկածի տակա դնում, բայց էդ իրանց գործն է։ Չէ, ես բիոլոգիական չեմ ասում, այսինքն դաժե եթե բիոլոգիական առումով ինքը իր դրա հերն է, ինքը ակնհայտ է, որ չի կարած այդ հերությունը նորմալանի։ Այդ արդյունքը տենում ենք, չէ՞։ Այո։ Արդեն դու մի հատ տղուտ չես կարում հերություն անես, արա դու ինքդ ստեղծի, ինքդ ստեղծի, գիտես ինչ է։ Հիշում ես այն Netflix-ը մի հատ կինո ուներ, ինչպես դառնալ այդ սեկտայի առաջնորդ։ Այնտեղ այն երկրորդ բանում անունը չեմ հիշում արդեն ով էր, Johnstown էր, թե Jamestown էր։ Այն որ սարքել էր սեկտանտը իր բանը առանձին տեղը, որ վերցրել էր ինչ որ մեկը։ Հա, որ տարել էր այդտեղ սաղին բանը։ Տարել էր մարդկանց, վերջում է սաղին սպանեց, ասաց էս այս։ Ամենամեծ բան էր, ոչ պատերազմական իրավիճակում զոհված։ 1000-ից քանի ավել մարդ։ 1000-ից ավել մարդ սպանեց։ Հիմա սա ուզում է սարքի իր ինչ որ սեկտանտական բանը ու իր պատկերացումն ու ինքը ուզում է դառնա հիմնադիր հայր, այնինչ ինքը կյանքում հիմնադիր ծայրից ավել չի կարա ձգի։ Ու հիմա մենք ունենք աղետի առաջ, ամենվերջնական աղետն է այս ժողովուրդ, էսի սրանից ենկում, սրանից անդին գոյություն չունի, չկա էլ, էլ տեղ չկա, որ մենք կարանք Արցախը տալիս էին, ասում էին ախպեր դեպսես տենես պտի տան, ժողովուրդն ասում էր, դե լավ, հիմա երեխես չի գնա Ղարաբաղում ծառայի, պարզվեց Հայաստանում ծառայող երեխեքը ոչ թե մեկ-մեկ են մեռնում Թուրքի կրակոցից, այլ վառվում են ամբողջական, ողջակիզվում են, եսին որտեղ ու ոչ մեկ չի հասկանում խի։ Հետո ասեցին Ղարաբաղը մեկը պտի տար, տված էր Ղարաբաղը, օքեյ, արա Հայաստանի Հանրապետությունն է տալի, հասկանում եք։ Պրծնում է Հայաստանի Հանրապետությունը, որպես այդպիսին, դառնում է Նիկոլա պետություն։ Այս մարդը գնում է Նիկոլա պետության։ Իդեպ, ես չեմ բացառում, որ եթե սրան հաջողվի սա էլ անել, այլևս բռնապետությունն ու տոտալիտարիզմը Հայաստանի Հանրապետությունում 100%-անոց փաստ են լինելու, ու դա չի լինելու է Հայաստանի տեղական, ոնց որ իրանք են նշանակովի թուրքական, թուրք-ադրբեջանական։ Նույն ձև լինելու է այդ բռնապետությունը։ Այսինքն սրան որպես Հայաստանի դահիճ, պահելու են իշխանության,
բոլոր հնարավոր ձևերով այս պարեկների ավտոների վրա փոխենք գրեն ադրբեջաներն ու թուրքերեն ոստիկանությունը, պարեկները կդառնան ադրբեջաներն կդառնա երկրորդ լեզու, օրինակ պատկերացրեք մի օր ոնց հարագացի թեմայով, ասի ախպեր մի հատ կներեք էլի, մենք պիտի պետության նկատմամբ մեր բանը վերանայենք, խի Երևանը Երևան չի կարա նաև ունենա երկրորդ, Երևան ավելի հին է, Երևանը ավելի հին է, հին Երևան կար չէ տենց բան, այո, օրինակ կա Երևան կոնյակ, այսինքն դա մեր ակունքներն է իրականում, ասենք Երևան, Երևանը ավելի լավ է, ես չեմ զարմանալու, լեզվի մասով գիտես ինչ կարա ասի, կարա ասի բոլորս գիտենք, որ մեր լեզվում կան շատ թուրքական բառեր, ադրբեջանական բառեր, մեր խոսակցական լեզվում նաև կարա հորինի ինչ որ այսպես 5-ը 10-ը ու գտնի, որ գնան ասեն, որ իրականում նաև գրական լեզվում կան շատ փոխառություններ թուրքերենից եւ ադրբեջանից, ուստի կարելի ասել, որ սա բարեկամական լեզուներ են, բարեկամական երկրների միջև, ու որպես բարեկամության ժեստ մենք ուզում ենք մեզ մոտ ընդունել երկրում ու ախանգարում, չեք ուզում, մի սովորեք, մի սովորեք, հա, ու Բաքվից չեն մեզ դասում, ո՞նց է այս Ալեքսանյանը այս խոզի տղեն ասում, ասում է այո, Բաքվում տենց բան ասել է, բայց ի՞նչ չէք, որ մենակ իրանց ասածի վրա ենք հիմ, իրանց ասածը մենք պիտի հաշվի առնենք, բայց իրանք էլ պիտի մեր ասածը հաշվի առնեն, էլես միա կողմանի էս եթիմությունը, ճոպես ոնց է միջև որ ասում էր բանը, մենք պիտի թողենք իրանք գան մեր մոտ սպառազինությունը ստուգեն, մենք է գնանք իրանց մոտ, արա, ով է քեզ թողելու, դու գնաս իրանց մոտ սպառազինություն ստուգես, արա կրված չմո վիճակ ես դու հիմա, ով արա քո հետս քիչ ուզում, արա քարտեզներ ես տանում թազատաս, տեսար այդ նյութը, որ 8 թազա քարտեզ ես արարատ Միրզոյան ասում է, տանենք տանք, թազա քարտեզներ են, սրանք ասել են, մտցրեք ձեր հետև այդ քարտեզները, նախորդը որ տվել է, անճշգրիտ բաներ կային մեջը, սրանք ասում են, ուսս բան ա գնում ԱԳՆ-ների միջև, սրանք ասում են, չենք ուզում, ԱԳՆ-ն ասում է, հորս արև, ուրիշը չունենք, ավելի ճշգրիտ, ախպերական խնդրում եմ վերցրեք, արա միա կողմանի տալիս ենք, սրանք չեն եկալու, ասում են, չենք ուզում, որ ձեր հետ որ մեր վրա լավություն գրեք, արա պետ չի, այն գրենադայի պես էլի, գրանադայի պես, գնացել էր միա կողմանը, էլի սաղ տալիս էր, հիմա նույնը էստեղ են անում, այսինքն ո՞նց եք պատկերացնում, մի երկիր, ի՞նչ է խոզի ասածով, ի՞նչ է դուրս գալիս, խոզի ասածով սենց է դուրս գալիս, որ Ալիևը դժգոհ է նույն բանից, ինչից Նիկոլն է դժգոհ, ասում ախպեր հատ ինքը դժգոհ է, բայց մենք էլ ենք, այսինքն ի՞նչ է այս նշանակում, որ դուք իսկականից անասուն եք, այդ պարզ տրամաբանություն կա, արա ախր անգամ կենթանիների մեջ է բնազդային մակարդակում այդ տենց, օրինակ երբ որ կատուն շանը տենում է փախնում է, շունը երբ որ տենում է կատվին վազում է հետևից, Հովհաննես Թումանյանի շունն ու կատուն ձեզ նվեր, հարցը նրա մասին չէ, որ իրականում է ստենց ա եղել պատմություն, բայց այդ կենթայինները անհամատեղելիություն ունեն ինչ ինչ պատճառներով, մեկի արտադրած ինչ որ հորմոններ են, մյուսին դուր չի գալիս եւ այլն եւ այլն, կամ ուժեղը թույլին միշտ կրում ա սկզբունքով, կամ ուժեղը միշտ փորձում ա թույլին ուտի սկզբունքով, արա թշնամի ինչի կարա լինի, թշնամու ուզածը քո մասին չի կարա լինի նաեւ քո ուզածը, ուրեմն եթե դու ելես նույն բանն ուզում, մի բան է ինչի ձեր մեջ, մի բան է ինչի, եթե քո թշնամու քո մասին ասածը քո համար օքեյ է, ու պրիտոմ սկզբունքային բան է քո մոտ դա, սահմանադրությանդ վերաբերյալ, անգամ եթե դու մտքիդ մեջ ունեցել ես ինչ-որ մի պահ տենց մտայնություն, որ արա կարող է փոխենք, հենց այն պահին, երբ որ թշնամիդ ասես, դու դա պտի մոռանաս, այսինքն դուք ես ինչ աստիճանի եք կզելու, կզծրել մեզ բոլորիս, արա մեր պետությունը դուք դրել եք թշնամու ոտերի տակ, ու այսօր հասել է այնտեղ, որ դուք այնքան անամոթ, այնքան սրիկա ու երեսպաշտ տականքներ եք, որ գնում եք հանրային եթերում, հասկացանք Պետրոս, Մետրոս, օքեյ են դրանք սաղ, դրանք երբ միշտ օքեյ կլինեն, ես չեմ բացառում, որ օրինակի համար վաղը մյուս օր իրանք օքեյ են Հայաստանում ադրբեջանական ինչ-որ մի բան բացելուն, այնտեղ իրանք կաշխատեն, ալա բայց դուք պետական իշխանության կրող ուժի ներկայացուցիչն ես ու ոչ սովորական ներկայացուցիչ, գնում ես ասում ես մենք իրանք է մեր ասածի հետ պետք է հաշվի նստել, ով արա, մեկ ով քեզ հակցրել է Պոլնի ու հակցնում է, շարունակում է հակցնել ու հակցնելու է մինչև վերջ, ու այս ժողովրդին դու տարել ես, դրել ես մի հատ բանի վրա, զոհասեղանի վրա, ու մի հատ ասում ես ինքի իմ հետ, ով ես դու, որ ինքը քո հետ հաշվի նստի, դեպ այսօր Ադրբեջանը հետաքրքիր փաստ, սկի ամերիկացի ու եվրոպացիքի հետ հաշվի չի նստում, ֆրանսիայի ֆրանսիացի դիվանագետներին պերսոնա նոն գրադա է հայտարել 48 ժամ ընթացել են դավեր ռադեգաքստուց, ֆրանսիայի սենատի որոշումների եւ այլնի հետ կապված, ամերիկայում USAID-ի բանը փոխել է, USAID-ին հանել է Ադրբեջանից, ամերիկացիքին հակցրել է Պոլնիա, ասում ով եք դու կարա, արա դու ով եք վաբշե, ԵԽԽՎ-ում զրկեցին այդ ցայնի բանից, նաև այդ պատճառով, ՀԱԿ-ը եվրոպական մի հատ մեծ բան է սկսել, գիտես ինչի համար,
որտեվ եվրոպացիք ասում են ձեր երկրում խոսքի ազատությունը ճնշվում է։ Արա էդ է Ալիևը, դու ով ես, արա, այ փսլենքոտ։ Արա ոնց կարար Հայաստանի երկրի, մեր երկրի առաջնորդ լիներ, այնքան անմեղսունակ, անթասիբ ու թշնամու շահերը սպասարկող ոչնչություն, արա որ այս ամոթը, արա հասկանում եք, լացս գալու աստիճան ամոթ է։ Կցած տշում են մեր թշնամիները, մեզ կցած տշում են, մենք փոխանակ մտածենք ոնց են լենք գիտ բերաններին տանք, ասում ենք աղբեր, կայնի շալվարը սիճաստեմ, էլ ասում է պետ չի, արա ես մեկա սենց տենես կեզ անելու եմ են ինչ որ ուզում եմ անեմ, ով եք դուք, արա դուք ես երկրի, ես երկիրը հարամեցիք ամենա բոլոր ձևերը, ու այսօր ես ուզում եմ ասեմ, ստեղ դառնում է արդեն էգզիստենցիալ կռիվ, Վազգեն, ու եթե ես էգզիստենցիալ կռվում ոչ մեկ պոլի վրա կռիվ չի անելու, ուրեմն այս երկիրը դատապարտված է ապագայում են բանի, այն կործանված երկրներ կան, որ ջնջվել են երկրի երեսից, այդպես ջնջվելու երբեք էլ արժանի չի լինելու երկիր ունենալու, ու ստեղ շատ մեծ դերակատարում ունի Հայաստանի Հանրապետության բնակչության այն պասիվ զանգվածը, որը որ սուսուփուս նստած է, պետք է բոլորը դուրս գան, ես չգիտեմ, եթե մենք այս տարվա մեջ չկարողանանք սրա հարցերը լուծենք, մենք բոլորս գնալու ենք հերթով, նստենք Երևանում, Բաքվի բերդ դառնա վերջում Երևան, Երևանը վերջում դառնալ, Երևան քրեակատարողական հիմնակ։ Դե լավ, մենք այս վիճակին ենք հասել արդեն։ Ամեն դեպքում հուսանք, որ բանականությունը գնալով ավելանում է, չնայած գուցե դրա հələ չենք տեսնում, բայց դե չի կարելի էլի այս տիպի թքած ունենալ սեփական պատմության, սեփական մշակույթի, սեփական արժանապատվության վրա, ես չեմ ուղղիս մեջ չի տեղավորվում, էլի ոնց է լայն մասաները ասենց հեշտ վերաբերվում, դե լավ, դե Արարատն էլ, դե պա, դե հայոց պատմությունն էլ, դե ընդ, եկեղեցին ընդ, ընտանիքն դե, օրը դե, բա ինչն ամանում տակարա, դառնում ես մի հատ Նիկոլի պես ամոր փնթի պատմություն, բան չունեցող, ով, ես չգիտեմ, մենակ երևի դրա էլեկտորատն է ուզում իրան նմանվի, այտենց իրանց համար ինքը երևի այտենց հաճելի կերպարա, բայց հիմնադիր հայրն է, ամեն մեկը պետք է հասկանա, որ ով որ իրա դեմ չի հելնում, ինքը միա դեպս Նիկոլա, այսքան բան էլի, իդեպ այդ մասով մեզ բան հայտնեցին, որ այսօր Տիգրան Ավինյանը անձամբ մասնակցել Տիգրան Մանսուրյան, վարպետ Մանսուրյանին նվիրված համերգին ու ելույթ ունեցել հատուկ, դե ինքը իր ապայը ճիշտ արևոր մասնակցել են, նորից շնորհակալություն, այո, իրանք ճիշտ են սաղանում, իրանք լեգիտիմանում են այդ մարդկանց, ուսիկ ինքը ցույց է տալի, որ այս տիպի արժեք ունեցող մարդը իմ հետ օքեյ է, ինքը սրանով լեգիտիմանում է, բայց այնի ընդեից ինչ է անում, այդի ես չգիտեմ, վարպետորեն ինքը ճանենք, ով անձամբ ճանաչում է, կանչենք այդ մարդուն, բացի կարող չգիտի ախպեր, կանչենք ասենք Մանսուրյան ջան, արա մեռնեմ քեզ, մի արա տենց բաներ, ինչքան ամանացել ապրես, այ Անգեր ջան, ուզում ես տենց հիշվես, 85 տարեկան է, սարի չունես ապրել, բայց տենց հիշվելու է այլևս, այդ դե հիմա կարող է վերջում ֆռռամ երկու հատ քֆուրտա Նիկոլին, մի հատ լավ երաշցուն գրի Նիկոլին հերացման, ես հիմա ձև ունես Անգեր, արա քիչ ամանացե, վաբշե ժամանակ չունես, մի բան արա, մեր հյուրը արդեն տաղավորում է, ես առաջարկում եմ մենք հիմա կանենք մեր ստանդարտ ընդմիջումներից, բայց ստանդարտ չի, մի քիչ երկար է, մի քիչ երկար է, բայց բովանդակությունը լավն է, խնդրում եմ դիտեք, մնացեք մեզ հետ, մնացեք ուղ եթերում, մեզ սպասում է շատ հետաքրքիր զրույց Հարություն Մնացականյանի հետ, քննարկելու ենք գյուղատնտեսության եւ ոչ միայն, քանի որ Հարութը ունի տենց բան, հա, խաղանդ, տաղանդ, խասյատ պատմություններ պատմելու ընթացիկ, բաները պատմում արդ չգիտի, արա դու հենց շոկի մեջ ես, չեմ, արա ես այն դվարնյակ կովերից միշտ եմ շոկի մեջ, արեկը եթե կունենաք հարցեր, մենք կփորձենք անդրադառնալ նաեւ հարցերին, շնորհակալություն շատ, որ այսքան շուտ 1000 հոգի է, հիմա 900-ից, ահա 1000 հոգի, 1000 հոգի մեզ հիմա դիտում է ուղի եթերում, շատ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն կրկին մեր բոլոր պատրոններին, շնորհակալություն են մարդկանց, ովքեր աջակցում են մեզ նաթապես սուպեր չաթերի եւ այլ հնարավոր միջոցներով, մնացեք մեզ հետ, կվերադառնանք քիչ անց։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը տարեվերջին ասուլիսի ընթացքում հայտարարեց, որ տարվա ավարտին դրական իրադարձություն էր 32 հայ ռազմագերիների ազատ արձակումը։ Ավելին, նրա խոսքով, իրենք ամեն ինչ արել են վստահության մթնոլորտի ամրապնդման համար, եւ այդ նպատակի համար ադրբեջանական կողմին են փոխանցել ականապատ դաշտերի քարտեզներ, թեև տարօրինակորեն շարունակաբար լսում էին ադրբեջանական կողմից բողոքներային մասին, որ այդ քարտեզներն այդքան էլ արդյունավետ չեն, եւ ճշգրիտ կերպով չեն արտացոլում ականների
տեղակայումը։ Միրզոյանը չի բացառել նաև նոր քարտեզների տրամադրումը Ադրբեջանին, ելնելով վստահության մթնոլորտի ամրապնդման տեսանկյունից։ Միրզոյանի հայտարարությունից օրեր անց արդեն հայտարարությամբ է հանդես եկել Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը, որում նշվում էր, որ Հայաստանի Հանրապետությունն արտահայտելով իր հավատարմությունը Ադրբեջանի հետ խաղաղության օրակարգին և ելնելով հումանիտար նկատառումներից, 2021 թվականի հունիսի 12-ին, հուլիսի 3-ին, հոկտեմբերի 19-ին, նոյեմբերի 1-ին և նոյեմբերի 29-ին առանց նախապայմանների Ադրբեջանի ներկայացուցիչներին է փոխանցել Արցախի Հանրապետության տարածքում գտնվող ականապատ դաշտերի թվով 972 տեղակամատյաններ։ Այս միակողմանի հումանիտար քայլից հետո Ադրբեջանական Հանրապետությունը տեղեկատվական արշավ է սկսել Հայաստանի Հանրապետությանը մեղադրելով ոչ ճշգրիտ և ոչ ամբողջական տեղեկամատյաններ տրամադրելու մեջ և հումանիտար քայլը օգտագործելով ատելություն բորբոքելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները հրապարակային և աշխատանքային մակարդակներում բազմիցս հայտարարել են, որ Հայաստանի տրամադրության տակ ավելի լավ որակի քարտեզներ պարզապես չկան։ Իսկ փոխանցված քարտեզները ձեռքբերված են եղել Լեռնային Ղարաբաղի զինծառայողների միջոցով։ Վերջին շրջանում ադրբեջանական լրատվամիջոցների կողմից ականի պայթյունից Արցախի քաղաքացիների մարմնական վնասվածքներ ստանալու մի քանի տեղեկություններից հետո և ի շարունակություն 2023 թվականի դեկտեմբերի 7-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի և Ադրբեջանի Հանրապետության նախագահի վարչակազմի միջև բանակցությունների արդյունքում պայմանավորվածության, այն է, շոշափելի քայլեր ձեռնարկել երկու պետությունների միջև վստահության կառուցման ուղղությամբ, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վերսկսել է հարցումային աշխատանքը Լեռնային Ղարաբաղի նախկին զինծառայողների շրջանում, որի արդյունքում ի հայտ են եկել թվով 8 նոր տեղեկամատյաններ։ Այդ տեղեկամատյանները առաջիկա օրերին աշխատանքային խողովակներով կփոխանցվեն ադրբեջանական կողմին։ Ի պատասխան Հայաստանի ազգային անվտանգության ծառայության հայտարարության, Ադրբեջանի արտգործնախարարությունը նշել է, թե ակնկալում են, որ Հայաստանը կներկայացնի բոլոր ականապատ տարածքների ճշգրիտ քարտեզները, որոնք դեռ ամբողջությամբ չեն ներկայացվել Ադրբեջանին։ Բաքուն միևնույն ժամանակ նշում է, որ Երևանը պետք է հերատապ միջոցներ ձեռնարկի 4000 անհայտ գրած ադրբեջանցիների ճակատագրի և վերջին 30 տարվա ընթացքում ադրբեջանցիների գերեզմանների տեղի մասին տեղեկություններ տրամադրելու ուղղությամբ։ Բաքուն նաև շեշտել է, որ Հայաստանի այս հայտարարությունը վկայում է, որ այդ երկիրը նպատակ չունի ներդրում ունենալ հումանիտար գործընթացում, և այս քայլը չի կարելի գնահատել որպես փոխվստահության կառուցման գործիք։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունն էլ պատասխանել է Ադրբեջանի ԱԳՆ-ին, նշելով, որ Ադրբեջանն անգամ արտասիրական քայլն է դարձնում էսկալացիայի առիթ։ Պատասխան հայտարարությամբ էլ հանդես եկել նաև Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը, որը ներկայացրել է գերիների, պատանների և անհայտ գրած անձանց հարցերով զբաղվող միջգերատեսչական հանձնաժողովի հայտարարությունը։ Հայտարարության մեջ նշվել է, որի պատասխան Ադրբեջանի Հանրապետության տարբեր պետական մարմինների կողմից բարբերաբար շրջանառության մեջ դրվող թեզի, թե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է տեղեկություններ տրամադրել Ադրբեջանի անհատ կորած քաղաքացիների մասին, հարկ է համարվում ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականի նոյեմբերից ի վեր Ադրբեջանի Հանրապետությանն է փոխանցել 44-օրյա պատերազմում զոհված 51 ադրբեջանցիների մարմինների, ինչպես նաև 90-ականներին զոհված շուրջ 50 անձանց մարմինների գտնվելու հնարավոր վայրերի մասին տեղեկագրական նյութ, որոնք ստացվել են Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչներից։ Հայաստանի Հանրապետությունը բազմիցս այդ թվում բարձր և բարձրագույն մակարդակով հայտարարել է, որ պատրաստ է անհետ կորած համարվող անձանց ճակատագիրը պարզելու ուղղությամբ համագործակցել Ադրբեջանի Հանրապետության հետ։ Ելնելով վերօգնյալ հայտարարությունից և փոխադարձ մեղադրանքներից, կարելի է փաստել, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցնող Արարատ Միրզոյանի ամփոփիչ ասուլիսում հնչած միտքը միս ու արյուն ստացավ։ Սակայն, ինչպես և պետք էր սպասել, ադրբեջանական կողմին բավարար չէ այս իջումը, և Ադրբեջանը իր պատասխան հայտարարություններում բացահայտ առհամարանք դրսևորելով նորանոր պահանջներ դրեց։ Սրանով նաև հստակորեն արձանագրվում է, որ բանակցություն որպես այդպիսին պարզապես գոյություն չունի, գոյություն ունի Ադրբեջանի պարտադրանք և պահանջների իգատար ածում։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը քվեարկությամբ որոշել է չվավերացնել Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները։ Ադրբեջանական պատվիրակությունը 1 տարով զրկվում է անդամակցությունից։ Այս որոշումից հետո ադրբեջանական շրջանակներում առկա է այն տեսակետը, որ Ադրբեջանը դիտարկում է Եվրոպայի խորհրդից դուրս գալու ընթացակարգը։ Ի պատասխան Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները չհաստատելու որոշման, Ադրբեջանը կարող է նաև ընդունել մարդու իրավունքների եվրոպական դատարանի իրավասությունը չճանաչելու որոշում։
Հայաստանում իշխանական քարոշչությունը միջազգային այդյանում կայացրած որոշումը փորձ է անում ներկայացնել որպես դիվանագիտական հաղթանակ եւ Հայաստանի արտաքին քաղաքականության ձեռքբերում։ Իրականում ըստ բազմաթիվ փորձագետների որոշումը ոչ միայն կարող է վնասակարչ լինել Ադրբեջանի համար, այլև աշխարհակաղակական էստեկտոնական շարժերի համատեքստում միջազգային կառույցներին անդամակցության դադարեցումը կարող է առհասարակ ազատել Ադրբեջանի ձեռքերը Հայաստանի վրա հարձակման համատեքստում։ Այսպիսով կարելի է փաստել, որ Ադրբեջանը ոչ միայն բավարար չի համարում Հայաստանի վերջին զիջումները, այլև միջազգային ատյաններում իր հանդեպ կիրառվող գործիքակազմը Բաքուն խոչընդոտ չի համարում Հայաստանի նկատմամբ ագրեսիվ քաղաքականությունը շարունակելու ասպեկտում։ Վերջին օրերին Երևանում առած ձյուն է տեղում եւ փողոցներում ոչ միայն զանգվածային խցանումներ են, այլ նաեւ վթարային իրավիճակներ։ Մամուլի տեղեկացմամբ տասնյակ մարդիկ սառցապատ Երևանում վնասվածքներ են ստացել եւ հայտնվել հիվանդանոցներում։ Երևանի քաղաքապետարանը ոչ միայն իրավիճակին համարժեք չի գործում, այլ նաեւ ըստեյության եղանակային պայմաններից փոխող որևէ առարկայական քայլ չի անում մարդկանց կյանքի համար վտանգները կանխարգելելու համար։ Տեղի ունեցողը հատկանշական է այն առումով, որ քաղաքապետ Տիգրան Ավինյանն իր ընդդիմադիր եղած ժամանակահատվածում 2016-ից Բրանը Facebook-յան իր աճում գրել էր, որ եթե ձյուն մաքրելու տեխնիկա չկա, լուծումը հետևյալն է. Քաղաքապետարանի անձնակազմը Տարոնի գլխավորությամբ վերցնում են բահերը ու հայտը փողոցներով ձյուն մաքրելու։ Այսօր համացանցում շատերը հարցնում են, թե երբ է Ավինյանը ինքը բահա ձեռքին գնալու Երևանի փողոցներ։ Վաղը հունվարի 28-ն է Հայոց բանակի օրը, բանակ, որը ստեղծվեց 1992 թվականի հունվարի 28-ին, ծանրագույն իրավիճակում, երբ նորբ անկախացած հայությունը գոյաբանական ազատամարտ էր մղում Թշնամու դեմ։ Հայությունը հաղթեց 90-ականների փառապանց ազատամարտը։ Հայաստանի առաջին 3 իշխանությունները ոչ միայն կարողացան ամրապնդել հաղթանակը, այլ նաև ստեղծել եւ կատարելագործել մարտունակ բանակ։ 2018-ի իշխանազավթումից հետո Փաշինյանական ռեժիմի առաջին թիրախներից մեկը հանդիսացավ զինված ուժերը, սպայական անձնակազմը։ 90-ականների հաղթանակների հիմնական ռազմական խորհրդանիշներից հանդիսացող գեներալ Մանվել Գրիգորյանի ապօրինի կալանավորումը եւ ազատությունից զրկելով խոշտանգումների ենթարկելը դրավառ ապացույցն է։ Բանակին ուղված հաջորդ հարվածը բանակի ողնաշարը կոտրելն էր 44-երյա պատերազմի ժամանակ, հատկապես այն պարագայում, երբ պատերազմը դադարեցնելու առաջարկներ են եղել, որը սակայն իշխանությունները մերժել են, այդպիսով իսկ հազարավոր զինծառայողների մահվան պատճառ հանդիսանալով։ Պատերազմի ավարտից հետո բանակը բարոյազրկելու եւ կազմակերպելու քայլերը շարունակվեցին։ Քարոշչական դաշտում իշխանությունները պարտության մեղքը շարունակաբար փորձում են բարդել զինված ուժերի վրա։ Բանը հասել է այնտեղ, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձիտիկինը բաց այդ ստում է, նշելով, թե իբր պատերազմի ժամանակ 11,000 դասալիք է եղել։ Այս հայտարարությունը հետագայում տարբեր փաստերով հերքվեց։ Առանձին թեմա է զինված ուժերում տիրող բարոյահաքեբանական մթնոլորտը եւ հարաբերական խաղաղ պայմաններում զինվորների մահվան դեպքերը։ Տարեսկզբից ի վեր զինված ուժերում խաղաղ պայմաններում զինծառայողների մահվան բազմաթիվ դեպքեր են գրանցվում։ Այսպիսով կարելի է փաստել, որ կոռուպցիայի մեջ թաթախված եւ ծառայության ժամանակ սպանակահարած Սուրեն Պապիկյանի ղեկավարած զինված ուժերում բարի ամենաուղիղ իմաստով քաոս է։ Քաոս, որը մեր երիտասարդ զինվորների կյանքերն է արժենում։ Դե ինչ, մենք վերադարձանք ուղիղ եթեր, մեր հյուրը արդեն մեզ հետ է եւ մինչ անցնելը իր հետ շատ հետաքրքիր թեմաների քննարկմանը, ուզում ենք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորիդ, որ այսքան ակտիվ եք այսօր այս ժամին, որ ուղարկում եք մեզ նաեւ գումար, հեսա Գարիկ Հակոբյանն էլ միացավ գումար օգնել ուղարկելու օգնելու, դից փարոսիլ թնչես, չէ՞, որ բայց իրականում դե օգնություն է շատ մեծ, միակ հնարավոր մեզ համար, այնպես որ շատ շնորհակալ ենք ձեզ, դա մենք շատ գնահատում ենք եւ ոգեավորվում ենք, որ դուք այնքան օգտակար եք համարում մեր այս պրոդուկտը, որ նաեւ ֆինանսով մեզ աջակցում եք։ Հարութ, բարի ուշ երեկո։ Ողջույն ձեզ։ Բարև Հարութ։ Քեզ ուզում եմ մի հետաքրքիր բան ասեմ, անդադ մենք քննարկում ենք դե մեր նախորդ թողարկումները, բան նայում ենք ստատիստիկաները, ուրեմն մենք քո թողարկումը երբ վերջացրեցինք, անկեղծ եմ քեզ ասում, ինքը շատ տարբերվող էր մեր հիմնական թողարկումներից, որովհետև քաղաքական էլեմենտը կար մեջը, բայց գերակշռող չէր։ Ու այնպիսի թեմաներ կային, որոնք երբեք մեզ մոտ չեն լինում սովորաբար, էլի։ Ու շատ մարդիկ գրեցին, որ օրինակ կինս, անկախ եմ քեզ ասում, ասաց, որ սա ձեր ամենաթույն թողարկումն էր, շատ կանայք գրեցին, շատ ծանոթ աղջիկներ, բան գրում ասում, որ այս մեկը շատ հետաքրքիր թողարկում էր, բան ինքը դիտումներով այդ պայդրությամբ չէր գերազանցում միջին դիտումները, միջին տենց նորմալ դիտումներ էր, բայց ինքը
շարունակում է առ այսօր դիտվել, եզակին է, եթե չասեմ միակը, մի հատ էլ ունենք, որ այդ քարքի չէ, անընդհատ շարունակում է դիտումներ հավաքել, անցած տարի նկարել ենք, այս տարի արդեն 15,000 շուրջ նայել են. Այսինքն սա ինչ-որ հետաքրքիր ֆենոմեն է, որը Եկա սա կովեր, մովեր փչացես գնաս դրա մորը սա նայ բան իր կովը։ Հա, ես հասկացա, որ մարդիկ երևի թե տենց network-ով արդեն մեկը մյուսին ասել էր, բան ու շարունակում, այսինքն ինքը արդիականությունը չի կորցնում, ինչը մեր համար շատ հետաքրքիր է դրական առումով, այնպես որ քեզ շատ շնորհակալություն մի կողմից, երկրորդ կողմից իմանաս, որ ակնկալիքները մեր լսարանում հիմա շատ մեծ են կապված քո հետ։ Հա, նրանից ված չեմ կարող խոսամ, այսինքն պիտի ավելի լավ։ Ահա, պիտի հիմա մտնես բաներ պատմես, որ օբերտիկոսները հիմա Այսօր իմ աչքերն կամերաներն էլ է շատ ավելի։ Հա, իմ արդեն հատու քո համարը դե քո համար բերինք, բրատ։ Ես զգացի։ Կարո՞ղ եք վրա ենք ծախ, այս կամերաները ասել սարքի։ Քո հետ ուզում ենք քննարկել շատ բաներ գյուղատնտեսության, եթե միջով այդ ինչ-որ բան Ժոր, ճիշտն ասած, ես քանի որ 15 րոպե շուտ եկա ու լսում եի ականջի տակով, հա տենց է։ Ծայրով ասում։ Ականջի ծայրով։ Հա, ծայրից եք, չէ՞։ Ծայրից եք, համամ։ Ծայրը կա ծայրել էլի։ Լսում եի Մանսուրյանի թեման ու անցած տարի մի իրադարձություն հիշեցի հենց այս օրերի հետ կապված, ուրեմն ինձ հրավիրեցին մի միջոցառման, հրավիրողը դիմադիր տղա էր։ Դե գնացի միջոցառմանը, չասեմ, չմանրամասնեմ, ինչ միջոցառում էր։ Ուրեմն ժողովուրդը նստել են, բարձրացավ բե, խոսած միջոցառման մասին եւ ասեց, իսկ այժմ մեր հատուկ հյուրն է Տիգրան Ավինյանը, մեկ էլ ծապ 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 ծափահարություններ գնա։ Այդ ընդդիմադիրն էր, այդ ընդդիմադիրը, եղբայրը, հա։ Ուրեմն Տիգրան Ավինյանը հետևից այն շարքով գալիս է ու ես այդ քաղաքապետ չէր, չէ, քաղաքապետ չէր, տեխնացու էր, նույնիսկ տեխնացու էլ չէր, արդեն խոսում էր այդ մասին։ Ուրեմն առաջինը, սենց այդ շարքերի նստարանից դուրս եկավ ՀՀԿ մանդատով ավականի անցած մի հարգարժան տիկին, անունը չտամ, սենց գրկախառնվեց Ավինյանին, սենց թևանցուկ Ավինյանին ուղեկցեց մի քանի նստարան։ Հետևից այս մյուս շարքից եկավ վաստակավոր արտիստ, ասեմ, արվեստի գործիչ, ասեմ, անունը չտամ, մեր հայտնի կոմպոզիտորներից մեկը ՀՀԿ մանդատով Երևանի ավականու տեխնացու, ավականի, ավել ճիշտ ավական տեխնացու չէ, 2017 թվականի Տարոն Մարկարյանի ժամանակ անցած փաթաթվեց Տիգրան Ավինյանին, ու էլի շատ կարևոր է այդ։ Այդ մեկ հետո գոնա էլի հետաքրքիր։ Ավինյանի թևը ընկավ Հայաստանի ազգային հերոս, արվեստի գործիչ, մեր հայտնի մարդկանցից մեկը եւ Տիգրան Ավինյանի հետ բարձրացան բեմ։ Չեմ հատ ասակ ներկներես։ Չէ, տեսեք, Տիգրան Մանսուրյանը տրեբու է, ախեր։ Դեր քաղաքականության մեջ երբեք չի եղել մանավանդ ՀԿ-ի կողմից նման դիվիդենդներ, նման, այսպես ասած, արտոնություններ չի ունեցել։ Ոնց որ այդ մյուսը։ Ոնց որ այդ 3 եւ ավելին, եւ ամենահետաքրքիրը, երբ որ բարձրացան բեմ, բոլորը ոտքի կանգնեցին եւ սկսեցին բարձր ծափարել, բացի երկու հոգու։ Որ Տիգրան Ավինյանը այդ մեր ազգային հերոսը բարձրացավ, ամբողջ զալը ոտքի կանգնած, ոտքի չկանգնեցին երկու հոգի։ Մեկը ես էի, մյուսը մեր հերոս հրետանավոր Ալբերտի հայրը, Լուսա հոգի, Ալբերտի հայրը նստած տեղից ոտի չկանգնեց, երկուսով չկանգնեցին ու բոլոր այնտեղ ընդդիմադիր մարդիկ էլ կային եւ այլն եւ այլն, եւ որ ես էս ամենի չտեսա, ես այսօր հասկացա, որ ես Մանսուրյանից բարյական իրավունք չունեմ որևէ բան պահանջել։ Նեոցիոն, բայց այդ մարդկանց անուններ ո՞վ է այդ ազգային հերոս մշակույթի վաստակավոր գործիչը։ Գլխի կընկնեք, որ նա այդ հրաշքներ, ես չեմ տալու անուններ, այդ զալում, այսպես ասած, այդ սրանում բազմաթիվ մարդիկ են եղել եւ տեսագրություն էլ կլինի, ես որ մանգով կուղարկեմ։ Ո՞վ է այդ, իսկ ինչ միջոցառում էր, անունը միացան, պրոստո մոտավոր։ Մրցանակաբաշխության նման միջոցառում էր ու ես ասում եմ շոկի մեջ էին, որ նայում եմ, որ ՀԿ մանդատով ավականիներ չլինեին, ենթադրենք Սերժ Սարգսյանի կողմից բազմաթիվ, ենթադրենք թե հերոսի կոչում, թե կարծեմ բնականի տեսքով, թե վայ, նայ արդեն ընկա Ֆերոքսինսը գրված, ախպեր մի հատ, ես չեմ զարմանա, բայց ինձ համար այդ ամենաատելի բանը երկակի ստանդարտներն ու երեսպաշտությունն է, էլի ես չեմ կարողանում ընդունել։ Ու այդ երեսպաշտության մի դրվագ էլ մի անգամ ես վերջերս իմ էջում գրել է, երբ որ
Վրաստանից գալիս էի Հայաստան հուլիս ամիսներ, սենց սարսափելի մեծ հերթ էր, սարսափելի։ Ու այս հերթը կանգնած ժողովուրդը, դե մեքենաներ կային, կանդիցիոներ չունեին, դուրս արևի տակ, սենց էս մաքսայինի պասպորտը, այսպես ասած, կոնտրոլի աշխատողներին հայոյում էին ամենավերջի խոսքերն, ասում են, սենց հերթը դանդաղ ընթանում, ուրեմն հինց մոտենում ենք արդեն այդ պասպորտ կոնտրոլի կետին, մեկ էլ սկսվում էս մարդկանց տրամադրվածությունը միանգամից փոխվում, իրանց հերթը որ գալիս է, մոտենում են, մեկ էլ սկսվում են ժպտալ, խնդալ, սենց կատակներ անել եւ այլն, պասպորտը տալ, ուրեմն ինձից առաջ մի ընտանիք էր, այդ ընտանիքի մեծ կինը գնացել է մեքենայից, թխվածքա բերել, սենց տղերի ջան, գերեք, ծաներ գործ եք անում, բան եք անում, հոգնած կլինեք, բան նայում եմ ասում 5 րոպե, 5 րոպե առաջ դու այս տղերքին անիծում էիր, այս տուն ու տեղը թաղում էիր, ու երբ որ հերթը հասավ, ինձ այս ընտանիքն էլ գնաց, տվեցի մեկ էլ զգացի մի հատ ենթասպայա, որը իրան կարևոր մարդ ազգում ձգձգելուց գործը, անձնագիրը սենց դանդաղ թերթելուց եւ այլն, իրա կոմֆորտի զոնայի մեջ ա մի խոսքով, սենց թինք տված բան, սենց անձնագիրս վերցրել է, ես էլ երկու անձնագիր ունեմ, կենսաչափական ու սովորական, այդ սովորականն էր, մեկ էլ սենց սկսել է հարցեր տալ, մեկ էլ փողոցային բառապաշարով արտվեց, ասել է՝ «Ուղվի»։ Սիս ի՞նչ ձև ես, նստա։ Մեկ էլ ասել է՝ «Նորմալ խոսի»։ Մեկ էլ ասի՝ «Հայոց լեզվի դաշ չենք, դասատուր չէ, սենց իր արևուն հումոր անում»։ Այն մնացած հետևից կանգնածները սրա հումորի վրա խնդում է։ Ասել է՝ «Սի քեզ ի՞նչ եմ ասում, արա»։ Ասի՝ «Պետական աշխատող ես»։ Ու կոչումի տակ ես, ու ծառայության մեջ ես, ասի եթե դու տենց ուզում ես քուչի ժարգոնով խոսալ, ասի ես հենց եմի կմիշնորդեմ, դու քուչում կկանգնես, ու կգամ քուչում կեզ կասեմ, ուրեմն սա վախեցա, մտածեց երևի ուժայինում եմ աշխատում, թե որտեղ, սենց ձգվեցա, այդ ընթացքում, մեկ էլ ես հետևից հերթ կանգնող ինձ, բան սրա հումորի վրա խնդրում է աղբեր, բան սրան, որ սենց մեղմ ասա ստոկի տվեցիս, ասենց ձգվեց, բան, բա ծառայող ես, ասի քեզ ինչ, ասեցի ու ծառայությունդ նորմալ տար ու մարդկանց արագ սպասարկի, ինչ հերթ է սարկը, սա ձգվեց, ես բան արեց, արդեն անցել եմ, երկրորդ մասը արդեն ես իմ հետևի պասպորտ կոնտրոլում, եկել են, ապես ինչ ասել, ասիր, արա ոնց կզսիր դրան, հասնում էր, բայց դե միջև էդ խնդում էին, չէ՞, միջև էդ, որ տամոշնիկ է տենց իր արևուն հումոր էր անում, ու ես հասկացա մեր ազգի մեջ ինչ-որ տենց, ինչ-որ շողոքորթելու, տենց ասիական ինչ-որ բան կա, որը թե արվեստի ոլորտում այդպես, թե բանի, հասկանում եք, երբ որ ՀԿ մանդատով դու անցել ես, եթե ՀԿ-ական չլեին, օքեյ, կասեի, օրինակ մարդ կա, Նիկոլական, հա, ես ուզում եմ տեսնեմ սպասում, դեռ չեմ, Բարնեսկա Կովերիչյան վերա, ես ասեմ, ավելի, չէ, ավելի, չէ, ես ուզում եմ տեսնեմ, ես ասեմ ովա, ինչ ասում է, եթերը բծի, այս թվարկանը կասես, այս թվարկանը կասես, արա չկասես, բան, այստեղ են գալիս ասես, ես մենա, հաստացում տեսագրությունը կա, տեսագրությունը կա, դու կարո՞ղ ես Երն եմ անձա, արդիկ, լավ, ես էլ ասեմ, միատ ես գյուղատնտեսության ոլորդի ժողասեմ, ես էլ էլ գյուղատնտեսություն էլ դու ասա, ուրեմն Հայաստան ուներ հիմնադրամ, ես է աններով եմ ասել, բիզնես Արմենիա հիմնադրամներ, ծանոտ կլինեք, որը բերել էր Կարեն Կարապետյանի և Սեր Սարգսյանի ստեղծած հիմնադրամներ, ստեղծած, իրանք բերել էին, հիմնադրամի տնորենը ստանում էր ռուսերեն ասած բասնասլովնե ցիֆրը, մի քանի տասնյակ հազար դոլար աշխատավարձ, պլյուս, երբ որ մենք գնում ենք էքսպոների, իրան գալիս էին մեզ հետ նկարվում էին, հա, մի անգամ սենց ես, ահա, որ մեծ շուխուր արեցի, կռիվ արեցի, գնացել եմ Գերմանիա էքսպո, այդ ամբողջ ծախսը ես եմ արել, հյուրանոց, մնացած ինքնաթիռի տոմս եւ այլն եւ այլն, միայն տաղավարը Եվրամիությունն է տաղավարի ծախս արել, եկեք մեզ հետ նկարվել, մեկ էլ տեսնեմ իրանց էջին գցել են, գրել են մեր ջանքերով այսպես այնպես մեր ֆերմերներ եւ այլն եւ այլն, զանգել եմ Եվրամիության ներկայացուցիչին, ասում եմ, «Էս ընկերությունը ի՞նչ է արել»։ Որ իմ արամ էլի, որ մի հատ ես իմ շնորհակալությունը գրեմ, ես այնպես չեմ ուզում շնորհակալության տակ մնամ, ասում եմ, «Անշնորհակալ չես ուզում թվաս»։ Հա, անշնորհակալ չեմ ուզում թվամ, ասում է, Հարու ջան, մի հատ օրգանիկ Արմենիա սենց ցուցանակ են պատվիրե, դրել են այն, որ մտնում ես այդ էքսպոյի տեղը, այդ մուտքի մոտ, ասում եմ, վերջ, ասում եմ, վերջ, ուրեմն իրանք մնում էին 5 աստղանի հյուրանոցում, իրանք սնվում էին ամենալավ ռեստորաններում, այդ բնականաբար հիմնադրամի հաշվին, եւ այլն, եկել են հեղափոխությունը եղել է, ուրեմն այդ հիմնադրամի աշխատողներից մեկը ասում է,
Երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, այդ հրաժարականի պայն, այդ տղեն շամպայնը բացել է, պզսում է ասենց աշխատողների վրա, մենք արեցինք դա, մենք արեցինք դա։ Հասկանում ես։ Ես գիտեմ ինչ ես ասել, որ ասած հեղափոխության ժամանակ շամպայնը բացել էր, պզստում էր այստեղ, ես հիշեցի որ Գորվարդյանին դի հրավիրենք մի օր հյուր։ Այդ շամպայնով լավ գնա տարբանքերի օգտականներ ինչ էր չեմ հիշում։ Գնացել էր հեղափոխություն այդ ժամանակ քաղաքապետանի դեմ, ապե շամպայնը բացել էր, չկստում էր, շնորհավոր ժողովուրդ ջան, ի վերջո կարողացաք բացել։ Մի խոսքով, ու ես որ դա տեսնում եմ, ասում լավ լավ, մեր արվեստագետները մի կողմ, բայց դու ենթադրենք այդ հիմնադրամի տնօրեն ես ու միլիոններ ես աշխատել կողքից էլ, դու կհիշեք այդ հիմնադրամը, որ մի անգամ էլ վայ ես, որ Ավինյանի հետ իբր ներդրող էին բերել $300 million սենց ցուցանակով նկարվում էին ընտրությունից առաջ, որ ես էլ Facebook-ով post արեցի, ասեցի ուղղակի մտա Google-ից, ստուգեցի, բանից պարզով Դիլիջանի Մելիդա Տոտայի բուտքից ավելի քիչ աբարոտ ու հաստատությունը գրեցի, ասեցի, որ դուք են մել մոտ 300 միլիոն, ասեցի, ստափով բլոկեցին, դա այդ $300 million ներդրում չէր, բայց կարևոր է նկարը տենց իրանց վերած ներդրումները եւ այլն եւ այլն։ Այսօր մենք ունենք այս վիճակը։ Լավ, ասենք ուղղատնտեսը։ Հա, գիտես, ոչխարներից ավելի շուտ սկսեցինք խոսել, քան պլանավորում էինք, բայց ամեն դեպքում մի հատ դու նախորդ անգամ այնպես սենսացիոն բաներ ես ասում մարդկանց համար, որոնք այդ թեմայի մեջ չեն, գազար չի արտադրվում Հայաստանում, չի աճեցվում։ Հա, մեկը հարց էր տվել։ Հա, իդեպ արդեն երբ գցեցինք, որ դու ես գալու, ասաց, խնդրում եմ մի հատ ճշտեք այդ բանը, որովհետև սկզբից ոնց որ երկու տեղեկություն կարա, որ չի արտադրվում, հետո մի մասը որ 30% արտադրածի թափվում է, ինչ որ թե ներկրածի արտադրաններ, ոնց է այդ մասը պարզաբան էլի։ Չէ, արտադրված գազարի, կարտոֆիլի եւ այլնի 30%-ը խոտանվում է, որովհետեւ հարգ ջան, այդ մոտիկաստորիացու հետ էլ ինքը հեշտ չի պայմաններում չի պահվում, մենք չունենք։ Այսինքն այն ինչ որ ներմուծում են, չէ, այն ներմուծումը վաճառվում է, ինչ էլ որ արտադրվել է ժամանակին եւ կարտոֆիլի մա արտադրվում է, չէ, կարտոֆիլի մոտ 20-ից 30%-ը խոտանվում է, թափվում է, ինչը շատ մեծ ցուցանիշ է։ Հիմա ես ուզում եմ այսօր եկել եմ մի քիչ դրական նոտաներով։ Հա, էլի մտ լավ բաներ պատմի։ Ես իմ պատկերացրած, ուրեմն տեսեք, այսօր էլի որ խոսում եք, այդ միտքը նորից ծնվեց, որովհետև միշտ այդ գաղափարը իմ գլխում կար։ Տեսեք, Նիկոլա, այսօր Նիկոլը բոլոր ոլորտները Նիկոլ Փաշինյանը պարալիզացրել է, շարքից հանել է։ Կլինի ՊՆ, կլինի գյուղատնտեսության ոլորտ, կլինի եւ այլն եւ այլն։ Վաղը ընդհանրենք եկավ, պայքարեցինք, եկավ մի հատ հայասեր, հայրենասեր, Հայաստանը սիրող ինչ որ տեխնացու, ով փորձես ծաղկացնի երկիրը, դրանից հետո մեկել եկավ մի հատ էլի սրիկա։ Ինչ անել, կանխել սրիկաների հետագա քանդման աշխատանքները։ Կանել ես, էլ այսինքն դու նկատի ունես ստեղծել համակարգ, որտեղ անձը չկարողանա դերակատարություն ունենալ։ Անձը չկարողանա։ Այս երկրում զարգացած չեն ինստիտուտները։ Այո։ Դու Oppenheimer ֆիլմը տեսել ես, բնականաբար Oppenheimer ֆիլմի մեջ մի հատ հետաքրքիր sense կար, շտող կա, որ մեծ մասը ուշադրություն էլ չի դարձնում, երբ որ խոսում է նախագահի կարծեմ աշխատակազմի մեկից, բոլորը sense սարսափում են արմիություններից, որ Oppenheimer-ն էլ ասում է, ոնց հասկանում պիտի ֆիզիկների արմիություն էլ սարքեն, որ կարողանան պայքարենք։ Հա։ Հայաստանում երբ որ չի ստեղծվ ոչ մի համակարգ, այդ նախկինների մեղքն էլա, որտեվ 30 տարի այդ համակարգը չստեղծվեց, մասնագիտական խմբերի համակարգ։ Ենթադրեն գյուղատնտեսության ոլորտում երբ որ լինել արմիություն կամ ասոցիացիա, ես այդպես եմ պատկերացնում։ Տեսեք, անցած տարի ինչ-ինչ պայմաններով Հայաստանում եկել արգելվեց թունաքիմիկատների 12 ներկրողների ներկրված բերի մաքսաձեռումը։ Այս մարդիկ մնացել էին օդի մեջ, ոչ ոք չէր զբաղվում։ Վերջում միայնակ սկսեցի զբաղվել ես, մինչև վերջը թեման առաջ տարա, հետո ինչ թեմաներով վերջը կարողացա մաքսաձեռցեին այդ մարդկանց ապրանքը։ Ու ես հասկացա, որ գյուղատնտեսության ոլորտում, գյուղատնտեսությունը չէ, բոլոր ոլորտներում, երբ որ լինեն արմիություններ, կայացած կառույցներ իրենց մասնագետներով, ենթադրենք Նիկոլը, որ ուզենար գյուղնախարությունը փակեր, այդ արմիությունը իր ամբողջ ցանցով գյուղացիներին հաներ, դե սպանդանոսների թեման անցած տարի
ընդհանրապես Արտենիսում, Արմավիրի մարզում, Գյումրիում գյուղացիները ճանապարհ փակեցին, այդ սպանտանոցի թեման անցնել փակեցին, զատնի դրեցին։ Դու պատկերացրու, որ արմիությունը իրանց մասնագիտական կազմով ամեն ձև փորձեն արդեն սաստել, փակել այն որոշումների դեմը, ինչը չի բխում պետության շահերից։ Ու այդ ասոցիացիաները պետք են, թե արվեստագետների ասոցիացիա, երբ որ արվեստագետների ասոցիացիան լինի, կամ մանկավարժների եւ այլն, դպրոցի պատմության գրքի թեմա է, հանմեն ու այդ ասոցիացիան մի հատ ոտի աներ ամբողջ ուսուցիչներին, մի հատ սենց իրենց ցանցով ոտքի աներ, իրանք այդ որոշումները չեն կարողանալու անել, ու ցանկացած դիլետանտ կառավարիչ արդեն կսկսեր վախենալ։ Կներես, էլի, բայց չես կարծում, որ ամեն դեպքում այս սրիկաները կառնեն այդ մարդկանց։ Դժվար է բոլորը առնել։ Ես երբ որ եթե չէ բարոյական, թե եթե տեսեք, եթե ամեն ինչի հիմքը ճշմարտությունն է, այդ ճշմարտության վրա կառուցած ամեն ինչ ավելի հզոր վիճակում է լինում։ Չեն կարող այդ կարգը առնել, եթե թիմ աշխատի, եթե մենք բոլորս, օրինակ տես գյուղատնտեսության ոլորտում 10-15 հոգի մարդիկան բոլորս իրար ճանաչում ենք, բոլորս մեկս մեկից ցանկացած նեղության մեջ հասնենք, ինչ որ մեկս մեկին ինֆո տալով, ենթադրենք էս խնդիրն է, էս խնդիրն է, ինչ անենք, ոնց անենք, որտեվ մեր ոլորտում էլ հիվանդություններ են տարածվում, որը մենք ի պաշտոն է, ասեմ, ի պաշտոն է, չասեմ, որպես ՀՀ քաղաքացի մենք չենք կարող բարձրացնել, որտեվ դրանով լուրջ հարված կհասցնենք պետությանը։ Իսկ դրա մնալու դեպքում ամենի լուրջ չի հարվածը։ Երբեմն արդեն դու պիտի ընտրես այդ դիլեմայի առաջ ես կանգնում, պիտի ընտրես չայրես փոքրագույն, ոնց օրինակ ես 100 անգամ գնացել եմ ՍԱՏՄ կամ դիմել եմ ՍԱՏՄ-ին, ասել եմ այս խնդիրը կա, այս խնդիրը լուծեք։ Մի անգամ շանտաժ եմ արել, ասել եմ 7 օր հետո, եթե չլուծեք այս խնդիրը, 7 օր հետո ես արդեն բարձրաձայնելու եմ, որտեղ էլ տարբերակ չեք թողում։ Ու ստիպված իրանք աշխատում են։ Երբ որ լինեն այդ ասոցիացիաները, հիմա տեսեք 30 տարիների ընթացքում մեր գյուղատնտեսության հետ ինչ տեղ ունեցա, մենք ինչ պոտենցիալ ունենք։ Պատկերացրեք, Իսրայել պետությունը հիմնվել է 1948 թվականին որոշումով։ Մի կերպ սենց որոշումով, սենց մի կերպ ինքը քայլեր է անում առաջի 10-15 տարին, որ կայանա որպես պետություն, Հայաստանի, սովետական Հայաստանում կար հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտ։ Էդի գիտեք ինչ է։ Այն որ աշխարհը նույնիսկ չգիտեմ, որ բույսը կար առանց հողի աճի, Հայաստանում ստեղծվել է ինստիտուտ, որը փորձում է բույսը աճացնել առանց հողի։ Ու ինքը այդ գիտությունը զարգացնում է երևակայելի մակարդակի վրա։ Հայաստանում աճացնում են խորդենի։ Խորդենուց այն ժամանակ ասում են, խորդենու ստանում են եթեր, եթերայուղ, եթերայուղը եւ օծանելիքի մեջ օգտագործում եւ նաեւ զենքի արտադրության մեջ տարբեր տեղերում, դե սովետական Հայաստանում ասում են օծանելիքի արտադրության պարֆումերի արտադրություն, բայց ինքը այնքան մեծ քանակ էր ու այն կարգի որակեր, որ ինքը հաստատ զենքի արտադրության մեջ էր գնում, ընդհանուր մինչեւ տիեզերաշինություն, տիեզերագնացության մեջ էր օգտագործում։ Ու հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտը սա բան պատմում, դուք զարմանաք, 15 թվականին գալիս եմ Մեծ Բրիտանիայից Հայաստան, խոսում եմ հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտի աշխատողներից մեկի հետ, ասում եմ, ես ընդդեմ տեսել եմ բույսը, իրանք միանգամից կլոնավորում են, ստանում են, բան մեկ էլ ցենց անում, ասում եմ, Հարութ ջան, դա մենք 90 թվից անում ենք, հա, ասում ի՞նչ եք խոսում, ոնց կարելի ին վիտրո եղանակով դուք կլոնավորում եք, ասում եմ, հա, գնում եմ ուրիշ երկիր, աղցան եմ ուտում, այդ կանաչու համը հետաքրքիր համ էր, չհասկացա ինչ, այդ կանաչուց դրեցի բաններ, դրեցի կոսյումից գրել, կլոնավոր եք, մարդիկ կլոնավորեցին, բանից պարզվում է մարոկոական նանա էր, հասկանում եք, հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտը ունենալով տենց ներուժ, ուրեմն տեսեք, ինքը հիմքա դրը առանց հող բույսերի աճեցման համար, ինչ ես երկրի համար սենց լուրջ, լրջագույն բաներ, քայլեր, որը հետագայում, այ հիմա որ Իսրայելը, Հոլանդիան, Ֆրանսիան, ջերմատնային տնտեսություններ են վաճառում մեր վրա հիդրոպոնիկ եղանակով, մենք դա վաղուց 80-ականներին ունեցել ենք։
Երբ որ իրանք այդ սուբստրատը, որ կոկոսի թելերից են ստանում, բերում են թանկնով ծախում են մեր վրա, հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտը ավելի լավ լուծում ուներ, պերլիտից էր ստանում, որ այդ սուբստրատը միանգամյա այդ կոկոսի թելիկով անընդհատ ջերմոցատերերի վրա վաճառում են, այդ պերլիտը կարողանում էր լվալ, նորից բույսը աճացնել, էլի սննդատարերը տարաներ, ու այդ պետությունը քանդվելուց հետո մարդիկ չհասկացան, որ այդ ինստիտուտը կարելի է մոնետիզացնել, լուրջ շահույթներ բերել այս տարածաշրջանի բիզնեսը զարգացնելու համար։ Մենք ունենայինք այնպիսի ջերմատներ, որտեղ հունվար ամսին լոլիկի գինը կլներ 90 դրամ ենթադրեն, 80 դրամ ինքնարժեքը։ Մենք դա շարքից հանեցինք։ Ու ամենասարսափելի անցած տարի հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտի փորձարարական այդ հողամասը գիտեք ում տվեցին։ Ավինյանի խոսիկ այն, որ ավտոները բերեն պլաշատկա կանգնացնեն, ավտոները պլաշատկա կանգնացնելու տեղ չկա։ Որը Ավինյանին տային շենք կսարքեր։ Հասկանում եմ։ Ես մի հատ նախորդ բանով, քանի որ այդ չեմ կարա չանդրադառնամ, էլ ես ուզում էի այն մարդկանց էս էլի մանգալի։ Չէ, այն մարդկանց չհասկացան, ես ուզում էի մանգալի, ես իրականում մշակութային այդ գործ չինեի մանգալի, մեր տեխնիկական արդիկ մտածնակազմը մտածեց ուրիշ մարդու եմ մանգալի, հա, մի խոսքով այդ անցանք։ Ստեղ արդեն վարկածներ կա, դեպի ինձ ուղարկում են, ասում են Մավիսակալյան, Չեքի ջան, Ара Չեքի ջանն է եղի, ара Չեքի ջանն է եղի, վսյո լավ հասկացանք, հա լավ Չեքի ջանն է եղի, օքեյ, էլի Հրանտներ, այդ Հրանտը, այդ չէր կարա չի իմանա, Հրանտ այդ վատ մարդկանց ցուցակումից էս տետր են, սովետի վաղտ, որ համարների տետր էին գրում, ինքը տեց է դրացնակում։ Մի հատ բան, այդ Statecraft-ի մասին, այդ արմիությունները և այլն և այլնները, ինստիտուտ սարքելը իրականում, մենակ ինստիտուտը հերիք չի, իրականում այդ մեր մոտ հիմա պրոբլեմը որն է Հարությունյան եղե, որ այդ ինստիտուտների ձևավորման գործընթացը, որ անգամ փորձել ենք, անգամ քաղաքասարակության հասկացությունը, որը որ արևմտյան քարոշչական բանը այդ արմիությունները դասավորեց քաղաքասարակության անվան տակ ու սկսեց որպես soft power ծախել, անգամ դա մենք կուրորեն կրկնօրինակել ենք ու բերել ենք դրա համար եղել է պրավալներ։ Իսկ ինձ թվում է որ հաճախ մենք չենք կրկնօրինակել, մենք սարքել ենք ՀԿ-ը, որ դրսից գրանց տանա, այո, դրա համար էլ է դա եղել, այո, այդ ապագայում ավանդական ճանապարհով, հա, ավանդույթների վրա հիմնված եթե մենք կարողանանք սարքել, իհարկե չկներես լեհական սոլիդարնես շարժման հիմքը արմիություններն էին, ի դեպ որը համարվում էր սովետական բլոկի երկիր, եւ հենց այդ արմիությունների միավորումը Շախտայի ժողովրդի առաջնորդությամբ բերեց Լեհաստանը, հանեց սովետական այդ բանի տակից, ու այսօր Լեհաստանը առաջատար պետություն է համարվում, ու աշխարհում մնացած Լատինական Ամերիկայում էլ տենց լիքը օրինակներ կան, նույն Արգենտինայում ի դեպ հետաքրքիր օրինակներ կան, ու եթե մենք սենց նայենք, ես վստահ եմ, եթե սարքվի ինստիտուտ, որը sustainability կունենա, կայունություն կամ եթե ճիշտ եմ թարգմանում, այդ կայունությունը միանշանակ կարա ապագայում զերծ պահի, բայց ստեղ պետք են վիրահատական միջամտություններ, օրինակ ֆաշիստական նացիստական ներողություն, նացիստական Գերմանիայի անկումից հետո արգելվեցին բոլոր տեսակի սվաստիկային, նացիզմին վերաբերվող բոլոր սիմվոլիկաները, եթե մենք այս ամեն ինչի ավարտից հետո գնահատական չտանք այս տարիներին, հույս ունենանք այս վեց անցած վեց տարիներին գնահատական չտանք, քաղաքական եւ այդ քաղաքական գնահատականը իրավական նորմերով չվավերացվեն, այսպես ասած, հա, եւ չարգել վիքպեականությունը, նիկոլիզմը չդատապարտվի որպես քաղաքական ախտ ու քաղաքական քաղցկեղ Հայաստանի պետականության ողնաշարին կպած, մենք այս ապագայում ոչ մի բան չենք սարքել, նորից նույնն ենք ունենալու, նիկոլիզմը պետքա դենիկոլիզացիայի պրոցեսը պետք է նենց լինի, որ հիմք ստեղծվի այդ քո ասած այդ ինստիտուտները ձևավորելու, այդ դրանք շատ հնարավոր է, եւ ես կարծում եմ առանց դրանց չի լինի այդ ինստիտուտները, երբ որ ձևավորվեն, նիկոլիզմի ինքնին չի կարա գոյություն ունենա, միանշանակ, բայց ինքը միանգամից տրակելու, իհարկե ինքը չի լինելու։ Տես, հիմա գյուղատնտեսական արմիությունների մասին ասեմ, իմ պատկերացած արմիությունը, եւ լուրջ եկամուտ ստանալու, բացատրեմ, լիքը ծևեր կա, տարբերակներ կա, ես անցնեմ ագրարային համալսարանին, որ Ուռուցյանին հանեցին արդեն ռեկտորի պաշտոնից, կպցնում են պոլիտեխնիկ, մի անգամ ծառայել, գյուղն էլ կպցնում են պոլիտեխնիկ, այո, ես մտածում էի ինձի գիշերային ակումբին կարող կպցնեմ, ավելի վատ տարբերակ եղավ, պոլիտեխնիկին են կպցնեցին, ավելի վատ ծևով, այո, ավելի լավ կլներ, դոնը ուրախ կլինի, մի խոսքով տեսեք, այսօր գյուղատնտեսության ոլորտը, քանի որ խայտարակ վիճակում է, սննդի ոլորտն էլ, երբ որ դու ունենաս արմիություն, սկսես կոնկրետ վերահսկողություն իրականացնել,
բազմաթիվ մարդիկ կան, ենթադրենք հացատիկի սերմ են բերում, խափում են էլիտար սերմի հետ, առաջին վերարտադրության սերմ են բերում։ Ահա, ցալից են գյուղացին, գյուղացին ցանումը բերք չի ստանում, վնասներ է կրում ու ինքը չի զբաղվում գյուղատնտեսությամբ։ Երբ որ արմիությունը սկսում է փորձել գնել այդ սերմը, ուղարկել լաբորատոր անալիզի, տեսնում է դատա տալիս ու միանգամից սկսում է դատը շահել եւ որոշակի ֆինանսական միջոցներ։ Իհարկե, ստանալ։ Պլյուս արմիությունը սկսում է ձևավորել մասնագիտական խմբեր, որոնք, տեսեք, Հայաստանում այդպես էլ չձևավորվեց նախարարություն գյուղացի կապը։ Այդ կամուրջը չկար, չէր աշխատում։ Գյուղացին չի հասկանում, տեսած կլինի։ Սիլիտրա ստանալուց ինչ որ բաներ էին ունենում կոմունիկացիա, տես բաներ ստանալուց։ Հա, մենակ տես, օրինակ տեսեք, տարիներ էր լինում, աճեցնում են անհասկանալի շատ վարունգ, այդ վարունգը 20 դրամով չեն կարող վաճառել, թե հեռուստացույցով ցույց են տալի գյուղացիները այդ վարունգը թափում են եւ այլն եւ այլն։ Երբ որ ասոցիացիան կա, ինքը սկսում է հաշվել ամբողջ գյուղ մթերքների համախառն արտադրանք եւ պահանջարկը եւ դրսի պահանջարկը, ինքը սկսում է գյուղացիներին ուղղորդել, նաեւ բանկերը հետ է սկսում աշխատել։ Ենթադրենք ԱԳԲ-ի բանկը ավելի շատ գյուղատնտեսական թեկումով բանկը, ԱԳԲ-ն ասում է՝ «Բեր, ես քեզ ասեմ, ի՞նչն է»։ Ձեռնը դու ինչը չէ մոտակա տարիների կտա կանխատեսելի է հնարավոր է կանխատեսել ինքը գյուղացին որ գալիս է վարկ վերցնի այդ հասի վարունգի համար է դու բարձր տոկոսադրույքով դուր որ ինքը վարունգի համար չվերցնի ասա պամիդորի համար ցածր տոկոսադրույքով վերցրու ու այդ բալանսավորումը բերելուց եւ նման այդ համակարգը ստեղծելուց դու դառնում ես լուրջ ուժ ու քո դեմ չեն կարողանում պետությունը ինքնին այդպեսին իր դիլետանտ այսպես խմբակով չի կարողանալու քո դեմ խոսա որտեղ դու փաստերով օրինակներով ամեն ինչով ու դու իրան ստիպելու ես ասելու ես ենթադրենք որ այգիների համար սուբսիդիա ես անում ախպեր այդ շխտան չես փակում այդ շխտան որ չես փակում ինչ որ կազմակերպություններ սկսում են այդ սուբսիդիայի վրա կոռուպցիոն գործարքներ անել ծախսը ցույց են տալի մեծ 50% սուբսիդիան տալիս ես բայց ինքը 20% չի արել 30 արդեն ինքը գրպանում ա ուտում ա ու գյուղատնտեսության անը լացում ա այո ու սենց ու գնում է։ Երկրորդ տարբերակը, ես գյուղատնտեսությունը, ես Արցախի օրինակը միշտ բերել եմ, միշտ ասել եմ, որ Արցախում տարեկան $300 միլիոն ավել գումար է մտել, եթե դա ճիշտ օգտագործվեր, միայն ԱԳ գործության մեջ, ամեն $300 միլիոն դա 6000 հեկտար ԱԳ է, երբ որ այդքան ԱԳ ջրականի շրջանում, որ դնեին, մի 5 տարետո ինքը իր ծախսերը փակելու էր բնականաբար շահույթ ապահով էր շատ մեծ գումարներ էր մտնելու պլյուս դրան թշնամու հարցակման դեպքում տենց ազա չեն կարա էլի թափանցային այդ ծառերը խանգարելու են թաքստոսների խնդիրներ բավականաչափ հեշտանալու եւ այլն եւ այլն ու ամենակարևորը ես գյուղատնտեսության առումով ասում բոլոր ուղությունները կալիա տեսեք Հայաստանում բիզնեսի մեջ կազմակերպական որ ձևը չկա, նոր սենց ուզում է էլի ձևավորվի։ Այդ մեր ձևը չի աշխատել երբեք։ Դա բաց բաժնետիրական ընկերություններն են։ Ինչի որտեւ միշտ բաց բաժնետիրականները խափել են։ Պատկերացրեք Հայաստան հիմնադրամի տեղը, որ տելետոնով փող էին ուզում, անընդհատ փող էին մուրում, գալիս էր հավաքում էր ինձ միզերնի $20 միլիոն, դա ծիծաղելի ցածր թիվ է, 27 միլիոն պատերազմի ժամանակ 140 միլիոն, որը շատ ցածր թիվ է։ Պատկերացրեք կոնցեպտը ուրիշ ձև լիներ 90-ականներին, ասեն, ախպեր դու օգնություն չես տալի։ Մենք բացում ենք բաց բաժնետիրական ընկերություն, հենց թեկուզ Արցախում։ Դու որ գումարը տալիս ես, դու դառնում ես բաժնետեր։ Մենք ստեղծում ենք մեծ այգիներ, հսկա իր համակարգով։ Դու որ $200 նվիրաբերում ես, այդ չես նվիրաբերում։ Դու ունեն մեզ բաժնեմաս, այդ այգին շահույթ է բերում, այդ այգու գործնեությունը իրականացնում ենք, ինքը շահույթ է բերում, դու աշխարհի որ անկյունն ես, ոչ թե դու ես Ղարաբաղին պահում, Ղարաբաղն է քեզ պահում, Արցախը քեզ պահում է, ու դու ցանկացած ժամանակ գալով Հայաստան, դու որ երկրում էլ ապրես, դու ունես քո հողի մասնիկ, եւ որ գաս Հայաստան, ցույց կտան, ասեն, «Էս այգու բաժնենա մասնը քոնա, էս այգու մի կտորը քո հողն է»։ Դա գիտեք ինչ էմոցիոնալ ազդակ է, ինչ լուրջ ազդեցություն կարող ունենալ, զուտ նրա համար, որ խափեություններ չլինեին։ Զուտ, որ մի քիչ ուղեղը աշխատացնելով մարդիկ սենց նային, հերուն նային, մի քիչ հերուն նային ու ամեն անգամ թելետոնի ժամանակ չէր հավաքվի 20-27 միլիոնը, հավաքվելու էր 200-300 միլիոն։ Ես
այս օրինակները տեսել եմ Իսրայելում, երբ որ մենք ունեինք գիտական նման կառույցներ 90-ականներից հետո, ասենց ավիրվեց հիմի, ընդհանրապես արդեն հողին են հավասարվում, այն որ են հույս է, որ հույս մնացել է, որ ինչ-որ ժամանակ կարող է գա, ու սրանք այդ հույսն էլ են ոչնչացնում, գնացել եմ Երուսաղեմի համալսարան, Երուսաղեմի համալսարանում քայլում ենք, ասենց գրանիտից քարեր են, մի 100-200 մետր երկարությամբ, նայում եմ, ասում եմ, այս անունները, որ գրած է, լավագույն շրջանավարտներն են, կյանքում ինչ-որ հաջողություններ հասած մարդկանց անուններ են, ասում եմ, հաջողություն են հասել իրենց համար, իրենց անունները ոչ են գրի, ասում եմ, բա ինչ անուններ են, ասում եմ, այն մարդկանց անուններ են, ուշադրություն, ովքեր $1+ միլիոն նվիրաբերել են մեր համալսարանին, $1+ միլիոն, 700 հոգուց ավել անուն կար, $700 միլիոն հրեան նվիրաբերում է իրա Երուսաղեմի համալսարանին, իմանալով, որ այդ համալսարանը մոնիտիզացնելու է դա, ադաչան տալու է, իրանք ունենում են, իրա լինելու, իդեպ ասեմ, Այա Սոֆիայում մինչ օրս, իդեպ այդպես բաներ մեր մոտ էլ եղավ, մենք էլ ձեռ առանք, բայց իրականում պարզվում է, այդ ընդունված կարգա, այդ մարդկանց, որոնք փող են նվիրաբերել, Այա Սոֆիայում կա նկար, պատի վրա բավականին լավ որ նա նկար, ոսկուց մեծ մասը, որտեղ Հիսուս Քրիստոսն ա Մարիամ Աստվածածին ու 200 մարդ, ասում ես, սրանք ով են, ասում ես, սրանք այդ փողը տվողներն են, ովքեր փողը տվել են, որ անեն, այս օրինակով, էլ այսինքն մարդկանց խթանում են, իդեպ ես հենց այս թեմայով խնդրում եմ իմ անդատեմ մի հատ բան ասեմ, մենք ուղիղ եթերում ենք սիրելի մեզ դիտող մարդիկ, մեզ միացել են երկու նոր Patreon, Վազգեն, որոնց անունները ես կարծում եմ, տես որ փող ասի $1 միլիոն, հիշեց որ մեզ էլ են փող ուղարկում, մեզ միացել է Էդուարդ Սանամյանը, նոր Patreon, եւ Անդրանիկ Գրիգորյանը, շնորհակալություն Էդուարդ եւ Անդրանիկ, մենք շատ գնահատում ենք ձեր մեզ Patreon-ին միանալը, մենք ձեր հետ էլ կապվենք հանդիպելու համար։ Նաև Կարեն Կիրակոսյան, շատ շնորհակալություն, ինքն էլ մեզ հիմա գումար ա ուղարկել, նաև շնորհակալություն Արմանին Գրիգորյան, որ ինչ որ անհասկանալի վալյուտա ա ուղարկել, բայց մենք ընդունում ենք ցանկացած վալյուտա, չէ՞ չեխական ա երևի, չգիտեմ, չգիտեմ ինչ ական ա։ Դե կտանենք CHF-ը ինչ ա։ Արման ջան, դες ինչ ես ուղարկել, չգիտեմ, բայց չէ՞ Շվեյցարական ֆրան։ Հա՞։ Լավ, դոլարից փորձել է։ Օրո, բա Արման ջան, բա սենց ու բաներ ուղարկեք, ժողովուրդ են, դոլարը էսա, շվեյցարական ֆրանկ։ Այսօր շնորհակալություն։ Օրո, այսօր լավ, այս 100-ի բանս էր, որ այդ փողից խոսած բաներից երևի տենց նախնական կարել, մենք այսօր ագին տենց բան ենք ավարտել։ Որն է դնենք տաբլիշ կեք հնացա։ Երկրորդ ամենահետաքրքիր բան ասեմ։ Իսրայելից էլի։ Հայաստանից, ես Իսրայելի տուղակի համեմատական եմ անցկացնում, թե մենք ինչքան առաջ ենք եղել ու մենք ոնց ենք հետ մնացել։ Արանքը դու փողերը բաներ որ լոմա ասա, ոնց նամ լավ ազդում։ Ուրեմն, ես կարծեմ նախորդ հաղորդման ասեցի, թե չէ, այն չիրը, որ մենք ուտում ենք, դա չի լինելու։ Հետագայում չի լինելու։ Ինչի չի լինելու։ Այ, գնացինք արդեն լրիվ մտանք այն թեմայի մեջ, որը սաղին հետագիքի, չի լինելու չիրը։ Ուտում ենք չիրը, որպես այդպիսին Հայաստանում պատրաստվում է այսպես։ Պտուղը դնում են ջերմային մշակման է ենթարկում, որը ջրազրկվում է, փռում են արևին, օրինակ փռում են արևին կամ տաքացնում են տարբեր մեթոդներով, ստանում են, ինչ որ մենք ուտում ենք, ուրեմն հիմա բռնվեք, դավայցե, ուրեմն չրի տեխնոլոգիան փոխվում ամբողջ աշխարհում, ասենց ու շատ արագ տեմպերով, հիմա չիրը աշխարհում չեն ստանում, ես ոնց որ մենք ենք ստանում, իրանք տաքացնելու տեղը սառացնում են, շոկային սառացման են ենթարկում -40 աշճան միջև, -37 աշճան, հեղուկը մեջից հանում են, սառուցի տեսքով ավելի լավ է դուրս գալի, ինքը սովորական պտուղից 10 անգամ ավելի թեթև է, բայց իր բոլոր վիտամինները, միներալները, օգտակար նյութերը, ամեն ինչը մնում է դրա մեջ։ Այսինքն ոնց են սառուցով հանում, մի հատ այդ բացատրի տեխնոլոգիան ոնց է։ Տեխնոլոգիա է, ես այդ ապարատը տեսել եմ, մցնում են ու օրը մի տոննա արտադրողականությունը, ինքը սառացնում է, չգիտեմ ոնց է հանում։ Դուսա գալի 10 անգամ ավելի թեթև, վիտամինների պահպանումը, վիտամինները ամբողջությամբ պահպանվում է։ Համա է։ Համը արտակարգ համով է, սուպերմարկետներ, շատ են գերել, ամեն ինչ, սող, գազար, նույն սողի չի, շատ համով է, հա, լավ է, սելի։ Աղով են ուտում։ Գազար, ելա, սովորական ոնց ուզես կուտես, նույնիսկ փշրում են, արդեն հիմա հիմնական այդ հացագործներ, չասեմ, թխվածքագործներ, կանդիցերներ եւ այլն Եվրոպայում, նույնիսկ Ռուսաստանում ամբողջովին անցել են այդ սուբլիմատների արտադրության, որտեղ թխվածքի մեջ դա ավելի հարմարավետ է, ավելի հեշտ է եւ այլն եւ այլն։
Ուրեմն Բրիտանիայում տեսել եմ Պարսկաստանը ունի արդեն ինքը դա օգտագործում է այդ տեխնոլոգիան Ուզբեկստանը սկսել է բանից պարզվում ամեն 80-ականներին այդ տեխնոլոգիան ունեցել է Արա լավ է էլի ու այդ գիտես ինչի համար են դա ստացել սովետական գիտնականները դա որտեղ են օգտագործել տեսերա գնաց շինության մեջ տեսերա գնացներ որ գնացել են հնարավորին իրանց պետք է սովետը թեթև լի թեթև բեռ լի իրանք այդ տեխնոլոգիայով ստացել են չի Այդ չրերը, որ միներալները ամեն ինչը տիեզերագնացների լավ լինի, ու տիեզերագնացների հետ ուղարկել են, եւ թեթեվը նույնիսկ միսն են տենց արել։ Միսն են հեր ու կամբողջության մեջից հանրել են, հա, ինքը չոր վիճակում, նույնիսկ ելակը սուբլիմատը, որ գցում ես ջրի մեջ, սենց ինքը վերականգնվում է։ Մի խոսքով, մենք, ուրեմն ես որ իմացա մենք ունեցել ենք, սկսեցի հետաքրքրվել, վերջը պարզվեց 96-7 թվին այդ սարքավորումը բանի տեղ, մետաղի ջարդոնի տեղ հանձնել են պարսիկներին։ Պարսիկներն է վերցրել ու արդեն ունեն այդ տեխնոլոգիան, խնդրեմ։ Մենք այդ գիտուժը ունենալով հանդերձ, այսքան տարի, տեսեք, հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտն էլ չէ պահել են, ու ոչ մեկի, հա, հիմա խոսեմ մասշտաբային մտածողության մասին։ Ինձ ամենաշատը սարսափեցնում է, որ Հայաստանում մասշտաբային չեն մտածում։ Ոչ մեկ չի մտածում։ Քաղաքականության ոլորտն էլ է տենց, գյուղատնտեսության ոլորտն էլ է տենց եւ այլն եւ այլն։ Երբ որ մասշտաբային չես մտածում, օրինակ հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտը ո՞նց կարելի է անել ոչ միայն տենց պետությունից փող տալ այդ գիտնականներին իրանց համար աշխատեն, այլ ո՞նց անել, որ այդ ինստիտուտը քեզ փողեր բերի։ Լուրջ փողեր։ Ու այդ ինստիտուտը կարող էր, որ իրան պետ պատվեր նիշներ, բայց պետությունն էլ այն մարդիկ են, որոնք մասշտաբային չէին մտածում, չէին հասկանում, կոնկրետ իրանց ինչ product է պետ։ Եթե այդ product-ը տային, այդ անտեսված գիտնականները, որ այսօր 70, 60, 80 տարեկան են, իրանք այդ product-ը կստանային ավելի լավ ու միջազգային շուկայում իրանք կարողային ծախեին, ոնց Իսրայելն է իր ջերմատները ծախում, այսօր Ֆրանսիան է իր ռիշել ջերմատները ծախում, Հոլանդիան է ծախում, հասկանում եք, հասարակ հաշվար կա Հոլանդիան ունի ջերմատներ Հոլանդիայում արևային օրերը ավելի քիչ են ցուրտ օրերը ավելի շատ են էլեկտրոէներգիայի վարձը ավելի թանկ է բայց ի ստացած լոլիկը կրկնակի ավելի էժան է քան Հայաստան դեպքում ի՞նչ չի կարող լինի չէ ինչից է գալի որտեվ ինքը իր ջերմատները սարքել է հենց իր համար իր արևի դիրքը հաշվի առնելով արևի UV-ն ուլտրամանշակագույն ճառագայթների քանակը հաշվի առնելով իր բնակը լիմայական պայմանները հաշվի առնելով ստեղծել է այն օպտիմալ ջերմատունը, որը նվազագույն ծախսերով ունենում է առավելագույն արդյունք։ Մենք չունենք։ Մենք վերում ենք հոլանդականը, որը մեր ենթադրենք այդ պոլիկարբոնատը, նախատեսված չի մեր արևի համար։ Մեր արևը տերի համար քիզիչ է։ Իսրայելի ջերմատան համար էլ թաղանդ կա, որը չի թողում արևի ու վենանցնի եւ այդ լոլիկը ընդհանրենք շատ ֆիտոֆտորոզան գնում անընդհատ այդ իրան բուժումներ է սանում եւ այլն այլն մենք չունենք այդ գիտությունը սպանել ենք մենք ունենք այդ գիտությունը բայց մենք սպանեցինք ոչնչացրեցինք թողեցինք այդ մարդիկ աշխատում են իրանք էլ սիրողական մակարդակով եւ այլն եւ այլն չզարգացրեցինք դες մնաց զուտ նրա համար որ մենք մասշտաբային մտածող չունենք այս երկրում նույն այդ սուբլիմատների արտադրությունը Հիմա ագրարային համալսարանից խոսամ, ինչը Չէ, մի հատ այդ սուբլիմատ այդ դրա մասով մի հատ հարց։ Ես իսկ մոռացան ու Բայց լավ է։ Լավ է սկսել։ 50% արծիր այդ բառի։ Հիմա այսինքն այն ճիրը, որը մենք արտադրում ենք, այլևս ի՞նչ է լինելու։ Ինքը դուրս է մնալու մրցակցությունից, որտեղ ամբողջ աշխարհը հասկանում է, այս ճիրը, ենթադրենք, առաջինը ինքը շուտ փչանում է, այս սուբլիմատը ուշա փչանում։ Այս ճիրի մեջ վիտամինները, միներալները եւ այլն ավելի քիչ է, քան սուբլիմատը։ Հա, ավելի քիչ է, հա, հա, պահպանման ժամկետը։ Մերում ավելի քիչ։ Այդ եմ ասում, մերում քիչ է։ Մերում ավելի քիչ, որտեղ ջերմը։ Ոչ մի առավելություն չունի նրա հանդեպ, մի խոսքով մենակ թերություն։ Միակ առավելությունը, որ ավելի էժան է։ Բայց այդ էժանությունը իսկ դա մասայական այդ տեխնոլոգիան մասայական բանի գնա ուրա կոկա աշխարհում գնում է մասայական արդեն Պարսկաստանում է տարած իսկ սովորական մարդը կարա վերցնի այդ տեխնոլոգիան իր տանը չի սարքի այդ տեխնոլոգիա չէ սարքավորումներով հա էլի այդ սարքը սարքավորումը հասանելի է այս պահին մի քիչ թանկ է բայց էլի ձեռնտու է որովհետև կարող եմ 5 տարի հետո Վալբրիսով լինի առնել տես մենք խոսքի բայց իրանի սուբլիմատ որ սարքենք չի կարող չծախվել էլի մենք այդ մասշտաբային մտածող չունենք միջազգային շուկաների այդ աշխատող տես լուրջ մասնագետներ եւ այլն որ փորձեն էքսպոներից խոսամ էլի Հայաստանում ինչպես են կազմակերպում էքսպոները լավ էքսպո գնացել ես վերջերս ի՞նչ լավ էքսպո
Ce ești ceri teman ins meca tăiară, iar un ceri șușu tăr, ieni. Ce ești banele, sunt jung mes mi cișnele, pohfuma. Cire, artă ne-n cire cire. În cire cire. La ves ban asem. Mațun inși vor mec, nai, am pohci așa, gândi mă zargațman. Sănândi volortne la, sănândi arțuna berțiune la, anânta zarganma. Mes mod, am venit ce carțra tipaina. Մենք մածունը ուտում ենք, նենց ոնց գրել ենք 1800-ականներին, 8-րդ դարում եւ այլն։ Պարսիկները այդ նույն մածունի հետ այնքան իմպրովիզներ են արել, նենց հետաքրքիր բաներ են խառնում, նենց հետաքրքիր համային հատկանիշներ են տալիս, որ դու ուտում ես հաճույք ես տամ, քո համար արդեն հետաքրքիր է։ Օրինակ մածունը ես քամած մածուն, թան, սպաս ու վերջ։ Պարսիկները ունեն բույս, որը կոչվում է մուսիր։ Այդ մուսիրը, որ նայում ես, ոնց որ սուրտորը։ Չէ, մուսիրը կտրում են մեր, որ մենք տոլմայի մեջ սխտորով մածուն ենք, չէ՞ կցում, մտածում ես սխտորով մածունը, ուտում ես, բայց իրանից այդ տաճամը չի գալու, շատ հետաքրքիր համային հատկանիշ է տալիս։ Իրանք վարունգի սուբլիմատը խառնում են մածունի հետ։ Այո, մենք ակրոշկա ենք անում, իրանք ակրոշկա չեն անում, իրանք մեզից առաջ են, այդ սուբլիմատը փշուր է, լցնում են մածուն մեջ, խառնում են։ Համը տալիս է, բայց հատիկն է չկա։ Ավել, հատիկ չկա, ինքը շատ հետաքրքիր արամատ ունի։ Իրանք, իրան սննդի արդյունաբերությունը, իրան սննդի ոլորտը անընդհատ։ Մենք խորովածն էլ, չէ, արել ենք, խոզի միս կերել ենք 60-ականներից, միջև այդ հայրը խոզի միս չեն կերել, չգիտեմ, գիտեք թե չէ։ Չէ։ 60-ականներից առաջ խոզի միս չեն կերել։ Չի եղել։ Երևի որ չի եղել, չեն կերել։ Չի եղել, չեն աճացել, չեն կերել։ Դա սովետի ազդեցությունն է, խորտեն։ Հա, ես էլ ասեմ էլի, հետաքրքիր։ Ուկրաինայում խոզապուծությունը գիտեք, այդքան զարգացած։ Ուրեմն թուրքերը, երբ որ Օսմանները Ուկրաինան գրավել են, դեռ ծանր հարկեր են դրել եւ այլն անդադ ճնշել են ուկրաինացիներին։ Ուկրաինացիները տեսել են խոզ իրենց համար հարամ կենթանի, խոզին չեն կպնում, ոչ ոք չեն անում։ Ամբողջ Ուկրաինան սկսել է խոզ պահել, որ իրա ձեռքը չխլեն։ Ու խոզի արտադրությունը, այդ սալի օգտագործում է, այդ ավանդույթները, ամեն ինչ եւ այլն, Ուկրաինան մտել է։ Իսկ հայերը, երբ որ Թուրքիայի տիրապետության տակ են եղել, թուրքերը չեն կերել, հայերն էլ չեն կերել։ Այդ գարեն պահ, կար տավար։ 60-ականներից նոր այդ անիվը պատտվում է, հայրը սկսում են խոզի միս ուտել։ Ու 60-ականներից միջև մեր խորովածի մեջ ոչինչ չի փոխվի, աղբի բար տնում են, պատտում են եւ այլն։ Իսկ Պարսկաստանում ենթադրեն գարի միս է ուտում, շիշլիկա կոչվում իրանց խորովածը։ Իրանք այնքան հետաքրքիր համեմունքներ են տալիս, այնքան բան, որ դու ուտում ես, շշում ես։ Ու մեր սննդի ոլորտը, տեսեք, այս վերընթաց գոտիականությունը մեզ թույլ է տալիս, ես նախորդ հաղորդման ժամանակ պատմեցի, 42 տեսակի բույս եմ փորձել աճացել, անծանոթ բույսեր մեր ժողովրդի համար, որ այդ խիստ անհրաժեշտ է, որ այդ բույսերը մտնեն մեր ընդհանուր ռացիոնի մեջ, որտեվ մենք նեղ ռացիոնով, պատկերացրեք, իմ եղբայրը հիվանդանոց պառկած է, դուք չեք պատկերացնի, ինչքան սրտի խնդիրներով մարդիկ կան, այն օրը Յուլիանի արյունը բանական եմ գնացել, ասես մեծ հերթեր, հիմնականը սննդի եւ սննդի ռացիոնի, սննդի որակետ կապված խնդիրների պատճառով է, որտեղ մեր ռացիոնը շատ նեղ է, մեզ պետք է նեղացնել, լենացնել, կներեք։ Ուրեմն մի հատ հասարակ օրինակ բերեմ, եղբորս համար տվեցին ցուցակ, մեկ էլ տեսա գրած է խավրծիլ, աշխարհում մեկ եղա, ու Հայաստանում չի գիտեն խավրծիլն ինչ է, իմ ընկեր Ղրեջան Տիգրանը Հոլանդիայից, Հոլանդիայից ասում, Նորվեգիայից բերել է խավրծիլի սերմեր, տվել են հիդրոպոնիկ պրոբլեմների ինստիտուտ, աճեցրել են այդ խավրծիլի ջեմային ստացել։ Ես ոգևորված գնացել եմ, բերել եմ, այդ աղբորս համար շատ անհրաժեշտ էր։ Իմ եղբայրը գերա, որ ոչ ոք չգիտեր խավրծիլն ինչ է։ Այդ թվում եւ այս ստուդիայում գտնվող եւս երկու հոգի։ Որտեղ են դա վաճառում։ Չեն վաճառում, Հայաստան ուղղակի չկա, որտեղ մարդիկ չեն օգտագործում։ Բրոկոլին, որպես այդպիսի, ըստ պետի գլուխ գովամ, իմ ջանքերն էլ շատ մեծ ազդեցություն ունեցան, որ Հայաստանում տարածվի, քիշեք 2010-11 թվականին բրոկոլին վաճառվում էր միայն Սասում կապույտ արյունով մարդկանց համար, կիլոն 1300 դրամ։ Կա տես բան։ Ախպեր աճացնում, ասում, արա սրա ինքն արժեքը 110 դրամ, հա։ Այ ինչ 1300 դրամ։ Բերեք աճացրեք, էսի լավ բան է, էսի լավ բույս է։ Սեցի անընդհատ պրոպագանդել, անընդհատ պրոպագանդել Facebook-ով, տարբեր հաղորդումներով եւ այլն եւ այլն։ Հաշվակարեց բրոկոլին, որ չի տալի ծաղկակաղամբ օրինակ։
տարբեր վիտամիններ կան, որ ծաղկակաղամբի մեջ չկա, բրոկոլի մեջ կա, կամ բրոկոլի մեջ ավելի շատ է, քան ծաղկակաղամբի, ու այդ բազմազանությունը քեզ պետք է։ Ու բրոկոլին սկսեց տարածվել։ Այսօր բրոկոլին ամենաեժան բանը։ Դավթյան Դավիթը ծնեբեկը այդպես սենց շատ դժվարությամբ բան արեց, առաջ մղեց հայկական շուկայում ու այնքան կոլրաբին այսօր ոսկրային եւ այլ տարբեր հիվանդությունների կալցիի բանի համար կոլրաբի այսօր չեն աճացնում։ Չկա տարածված չի։ Դու դի կաղամբազգի է, սենց կլոր, ինքը շատ նման է բողկի, բայց կաղամբ է։ Իրան կտրում ես, հա։ Իրան կտրում ես, ինքը շատ համեղ բան է, իրան ծաղցաներ են ստանում եւ այլն տարբեր բաներ են ստանում։ Ու դա նաեւ այս մեր կարծրատիպերը, երբ որ կոտրվի եւ մեր տեսեք այդ ասոցիացիան եթե եղավ, ասոցիացիան նաև պետք է շեֆ խոհարարների հետ աշխատի, ասի շուտ ձեր մենյուի մեջ պետք է մցնեք, սնորարություն անեք, իմպրովիզ անեք, ենթադրենք խորովածի հետ նաև կարելի է տալ, ենթադրենք ինչ որ բանի մարինա ծնեբեկ, որնա գնում ես Արտաշումը, դաս մա ախպերս ծնեբեկը շատ թե քիչ, հա, շաուրմի մեջ ծնեբեկ, ծնեբեկով թե առանց, մեկա տեսեք սուշին ինքը իրան ոնց տարածվեց ամբողջ Հայաստանը, այո, սուշինի անգամ տարածվեց, սուշին չգիտեին ինչա, մնացածնելա կարելի, ուղղակի սուշին գիտես ոնց, սուշին դարավ տենց շուտ տրենդային, որտեվ աղջիկներն էին այդ տենց բան սուշի բան, մի տեսակ են որ խորովածի սկտրվան դեպի տենց բան։ Ինչի պտի ֆենխելը տենց տրենդային չդառնա։ Ֆենխելը լավ ես ասում։ Ֆենխելը ինչա։ Ֆենխել։ Չգիտեմ, բայց լավ է։ Այդ նախորդ հաղորդման ժամանակ եմ ասում։ Սամիթ ազգի բույսը, այն երեխեքի գազիկների համար, որ սամիթա ջուր են, ասում եմ, դա ֆենխելից են ստանում, հասարակ բանա շատ հեշտ ասում։ Բայց ինչ, դա պրոստը կարանք ուտենք, թե մնա գազիկների դեպքում։ Չէ, դա շատ օգտակար է, իրան մերս մարինա դար է, արտակար խամով մարինա դա ստացվում։ Ճաշ ձկան հետել որեփում ես, շատ հետաքրքիր ձկան առամատա տալի, վերջապես այս վերջերս լավաշ ռեստորան մենյուի մեջ տեսա ֆենխելով ձուկ, ասի ճերտրես լավաշ չեր, շերեփ, շերեփում տեսա ֆենխելով ձուկ, ուրախացա եւ այլն, այո, այդ ամեն ինչ Հայաստանում աճում է, ու անցնենք ագրարային համալսարանին, ուրեմն ագրարային համալսարանը Հայաստանում այն համալսարանն է, հիմա ասեմ չեք հավատա, որ ինքը կարա ապրի բացարձակ ուսանողի ուսման վարձից կախված չլնելով, առհասարակ իրան ուսանողի ուսման վարձ պետք չի, եթե ոնց աշխատի, չի ապրում դա։ Ոտես sense էլի, որտեղ դաժե sense չի ապրում։ Sense կարծա տիպային, այսինքն, բայց ոնց օրինակ ինչ կարա անի։ Ուրեմն ագրարային համալսարանը, հա, էլի հետ դառնանք Նիկոլին, հիշում եք որ մի օր ասեց, ինչի՞ պետք է ագրարային համալսարանը լինի Երևանի կենտրոնում։ Հայվան է։ Այո, գնացեք յուղեր, արա, յուղնախարությունը թե ինչա։ Անասուն։ Ուրեմն ագրարային համալսարանը ստեղծվել է 1900-ականների սկզբում ու հենց իդեալական տեղը եղել է պլանի գլուխը, այսպես ասած։ Ինչի՞, որտեվ տարածաշրջանում Ադրբեջան, Վրաստան, Հայաստան երեք երկրում առաջին ինստիտուտներ Ադրբեջանից էլ տեղեր կային, Վրաստանից էլ կային, որ գալիս են ուսանողները սովորում են կայարաններին մոտ էր։ Բոլոր լաբորատորիաներին, քանի որ ագրարային համալսարան իրանից ներկայացնում է նաև գիտահետազոտական կազմակերպություն, իրան պետք է նաև համագործակցել մնացած համալսարանների հետ, այլ որտեղ քեղում են ակող փորելը չի էլի։ Ու ագրարային համալսարանը այնպեսի աշխատություններ ունի, գանձ, որը մնացել է իր գրադարաներում, բանում հացի տեխնոլոգիաներ ունի, այսենց գիրք, որ այդ հացի տեխնոլոգիաների գիրքը անես, դու հետաքրքիր, շատ հետաքրքիր նոր տեսակի կամ հինը նորացված տեսակի կարաս հացեր արտադրես։ Երշիկեղենի տեխնոլոգիաներ ունի, 36 թվին այս երկրի կեսը սովից մեռնում էր, ագրային համալսարանը երշիկի եւ ապխտած մսի տեխնոլոգիաներ մշակում, ֆանտաստիկ, ես կերել եմ այդ տեխնոլոգիաները վերջին, արտակարգ համեղա, գինու տեխնոլոգիաներ են մշակում եւ այլն։ Ագրային համալսարանը երբ որ սկսեր աշխատել այլ մեթոդով, ստեղծեր տեխնոլոգիաներ, այսօր այսքան գինեգործական կազմակերպություններ կա, գինու հետաքրքիր տեխնոլոգիա մշակել, վաճառել, այս կազմակերպ ուսանողներն էլ ծերի աշխատելու էին, ինքը տեխնոլոգիաները վաճառելու է, ինքը ունենար, արա իս սրանք իս ով են, հասկին դու պոդքասթ մեզ ոլորտ չկա, գյուղը դու հասկանում ես ինչա, ինչ կարա, ինչեր կարա ինք անենք, ինքը ունենար, ինչ ասեմ, բաների արտադրության մեջ մենք այնքան բաների տեխնոլոգիաներ ունենք, որ ցենս փոշին դրելա դսից բե գալիս են գաուդի բաներ են ուզում, ախպեր դա մերը չի, դու չես կարա ստանաս այն գաուդին, որը հոլանդացին է ստանում, դու չես կարող ուղակի,
Դու պետք է ստեղծես քոնը ու բրենդավորես քոնը, եթե դու մտածում ես լայն, մտածում ես երկար, ես անցնեմ սպիրտային խմիչքների։ Բայց մի հատ հարց երշիկներից։ Ճիշտ է, որ դրա բաղադրության մեջ մեծ մասը սոյա։ Ինչ որ մասային բաղադրությունը, հա, սոյա, մեծ մասը։ Բայց ասում են, ինչ որ թղթային բանկա մեջ է, այդ ինչ ասես, դա արդեն մի քիչ ճաշակի հարց է։ Չէ, հա, լավ դեր ունեցի։ Կա գործարարի խղճից, կարան ինչ զիբիլ ասես խառնեմ, բայց կարան խառնեն չջոգեն մարդիկ։ Իհարկե, չեն էլ ճոկում, դու գիտես այն շուջուխ, որ կա մսային։ Այս շուջուխի մեջ ինչ ասես կա, մենակ կներեք 1000 երեգություն, ես չկամ երևի այդ շուջուխի մեջ ու մարդիկ ուտում են։ Այդ բանը, հա, կներես, այդ գազիկների համար այդ խոտաբույսը ոնո ոնց է։ Ֆենխել։ Ֆենխել, հա, մեզ մեկնաբանության ինչ որ մեկ իր մամայի համար է հարցնում, Մարիա Կարապետյան։ Հա։ Ուրեմն Մարիա Կարապետյանը իր մամայի համար հարցնում է, թե Մարիա Կարապետյանի մոր փորը թույլ է, թե։ Լավ չէ՞լի բրադ վիճակը։ Ֆենխել, Մարիա ջան, ձեր մայրիկին խորհուրդ են տալիս օգտագործել, որ տհաճ բաներ չլինի կոմենտում։ Սննդա մտքերքի շուկայում լուրջ պարտություններով շարժում ենք առաջ, հիմի թուրքերը մտել են, նայ, մածունը վրացիները գրանցեցին, հեղինական իրավունքը անեցին ու բարևձեզ բարեկամներ, մենք Վրաստանի տարածքով չեն կարող մածուն մտցնենք այլ երկի։ Այսինքն իրականացնա իրացն է դի, մածունը մեր, հա, յանի։ Գրանցել են, գիտես քան տարեմիշ ճղի, ասում եմ, ինչ անուն ունենք հայկական, արագի մեջ գրանցեք, հետո դուք պրոբլեմ եք ունենալու։ Մածունի այնտեղ կոչվում։ Մածունի, չէ՞։ Մածունի, բայց միևնույն է, Հայաստանից Ռուսաստան, նույնիսկ Ռուսաստան, Վրաստանի սահման անցնող բոլոր մածունների վրա, գիտեք ինչ է գրած։ Բրնամեկ։ Ինչ է գրած։ Արմյանսկի յոգուրտ։ Չէ։ Երթվում եմ, կարամ գտեմ, ուղարկեմ։ Մածուն չի գրվում, որտեղ Վրաստանը թույլ չի տալիս, որտեղ Վրաստանը հանել է մածուն բարի հեղինակային իրավունքը ու թույլ չի տալիս հայերը մածուն մակնշմամբ հանեն։ Նույնը աճիկային է վերաբերվում։ Նույնը թուրքերը մեծ ծավալով լավաշն մցնում եվրոպական։ Դե լավաշն էլ իրանք են արել, թե ի՞նչ։ Վաղում իսո լավաշն են անելու, մեզ ասեմ, դուք լավաշ չունեք։ Կոնյակը ֆրանսիացիները գիտեք արդեն, ամբողջությամբ փակեցին։ Ժամանակ են տվել, չէ՞, ինչքան գիտեմ, որ ժամանակ են տվել, որ դիանցնեն բրենդի, կարող այդ բրենդին էլ չթողեն։ Հիմա հասարակ բան, սպիրտային խմիչքների շուկա է, մենք աշխարհի ներկայանալու լիքը տարբերակներ ունենք, դիստիլյատներ ունենք, որ ստանում դիստիլյատը քաշաստանական ուղին։ Հա, լավ, այդի լավ բան է, այդի լավ բան է։ Պետությունից պետք է երկարաժամկետ մտածող պետական գործիչը, լայն մտածող պետական գործիչը արդեն մի քանի տարի առաջ ինքը պետք է մտածեր, որ մենք տանուլ ենք տալի, չէ՞, կոնյակը մեր ձեռից առան, այս լավ ռուսական շուկան չլին, ոնց էր ասում, ալտերնատիվ շուկաներ, դդում ասում էր, դրեք ալտերնատիվ շուկաներ, այլընտրական շուկաներ, այո, հա, Եվրոպայում 115 միլիոն շիշ, որ կարողանայինք ինչ որ սպիրտային խմիչք վաճառենք, հա, 115 միլիոն շիշի, 117, հա, մի խոսքով, պատկերացրեք, վաղը, եթե այս թորած օղիները շուկան սենց մի քիչ զարգացավ, վաղը ռուսները ասում են, եկեք ստե ֆրանսիացիներին ման, այս ոդկա բարխեք գրում, այս ոդկան մերն է, Ռուսաստանը, Լեհաստանը, լուրջ խնդիրներ դատաստանի մեջ է, միջև այդ ոդկա անունը կարացելա օրենքով պաշտպանի, որ դա ռուսական մակնշում է։ Դե ոչ, իսկ դրսում արտադրողները ինչ են գրում ոդկայի փոխարեն։ Ռաշան ոդկա, հա, այնտեղ ինչ որ բան։ Չէ, նայեց, ով ոդկա է գրում, ինքը Ռուսաստանին դրա համար գումար է տալիս։ Լյուբոյ ոդկա։ Լյուբոյ ոդկա գրվեց, ինքը Ռուսաստանին։ Այսինքն էս ֆինլանդականը, բանը։ Ֆինլանդականը, բա, իհարկե, ռուսական։ Դե բա ոդկայի, իրականում։ Նույնը Grey-Goose-ը, ֆրանսիական Grey-Goose։ Ոդկան ինքը Ռուսաստանին ոդկա բարը օգտագործելու համար հեղինական իրավունք ունի Ռուսաստանը։ Դե բայց ոդկա բարը հենց ռուսեր են, այ ախպեր, դրանք անգլեր են տարել, լեհերը ասում են դա լեհական է, ու ես մի անգամ ուղակի անունը չեմ հիշում, այդ դատը երկար ձգվել է, մի հատ ռուս սննդաբանը կարացա ապացուցի, որ Ռոմանովների դինաստիայի ժամանակ եւ այլն եւ այլն եւ այլն, դատը շայլ է, այդ խեղճը միլիարդներ օգտ է տվել Ռուսաստան, ինքսովից մեռել է սովետի ժամանակ, 43 ռուբլի աշխատավարձ հաստաց, հետենց էլ այդ աշխատավարձը, ասում ատես ծայրա է աղքատ վիճակում, ացել է, մի խոսքով, միջև հիմա, որ մենք ունենք հնարավորություն, երբ որ մարդ կարծրատիպային չմտածի, մտածի լայն,
սպիրտային խմիչքների ստանդարտ մշակի, ընդհանրենք է ստանդարտով մշակված մրգողիներին, դնի անու, աղբեր, ֆրուտկա, չողի, գրողուցավ, մի բան, սեպուխ, սեպուխ, ավտո չէ կարելի արագ արտադրել, սեպուխ, ուժեղ է, սեպուխի տարբերություն ավտոյից աղվելու է, բայց ճոգմես ինչ ուժեղ է, նայ, ասենք 60-55 գրադուսի սեպուխ, տանձի, զգա քեզ, տաղամարդ, զգա քեզ ոչ կարելի, էքսպոներին, որ գնում ենք, որ գնում ես էքսպոներին, ընդհանուր բրենդի տակ դու ներկայացնես, ընդհանրենք ֆրուտկա եւ այլն եւ այլն, իտալացիները հիմար չեն, որ իրանք ինչ սամբուկայից սկսած ամեն ինչին կոնկրետ մակրիշում են տալիս, գրապա, սամբուկա, գերմանացիները շնապս, ընդհանրենք ֆրանսիացիները գերմանական շնապսի դեպ օղի ինչի տակ է մտնում, լիկյորի օղի ինչի տակ, լիկյորն է դասի խմիչքա, շնապս, ֆրանսիացիները աբսենտ եւ այլն եւ այլն, դու պետք է ունենաս անուն, որ քո տուրիստները գան այդ ենթադրենք ֆրուտկան տեսնեն քո խանութներում, բան որ գնան Եվրոպա, Եվրոպա վիտրինային տեսնան, իրանց ասոցիատիվ շարքով գա, ասոցիատիվ շարքով իրանք արդեն, երբ որ դու գրում ես մրգողու վրա վոդկա, ինքը ռուսական մրգողու ինքնարժեքը բարձր է, բնականաբար ցորեն օղու ինքնարժեքը չի կարողանա ունենա, որ դու դնում ես, ենթադրենք սովորական մրգողին 5000, բայց դրած ան ռուսական վոդկա, կամ ենթադրենք ստումբրաս վոդկա 3500 դրամ, որ մտնում ես հարց սերկուսներ այս էլ հայկական, ես էս եմ առնում, ռուսականը առնում, ես հայկականը չի ծախում, որ դու վոդկայի սեգմենտում նույնիսկ դա քեզ վնասա, որ դու վոդկայի սկրում, երբ որ դու անուն հորինես ու սարքես քոն ազգային բրենդը, այժմ սերբերն ունեն, եթե չեմ սխալվում, այցեքարտը բոլորն են վրացիները, ազգային դու քո այցեքարտն ունենաս, դա հետագայում տեսեք, հեսա մի ցուցանիշ ասեմ, կշշմեք Վրաստանն ու Ադրբեջանը իրար հետ, Ռուսաստանից ու Ուկրաինայից Հայաստանը բերում է այնքան օղիներ, ռուսական ու ուկրաինական, ինչքան Վրաստանն ու Ադրբեջանը միասին։ Հայաստանը Ռուսաստանից եւ Ուկրաինայից բերում է այնքան օղի, ինչքան Վրաստանն ու Ադրբեջանը միասին վերցրած։ Դու այսինքն այդքան տեղ ունես, այն որ գյուղացիները խաղողը չեն կարում, չէ՞, վաճառեն, հելում են, խաղակոնյակի գործարանները չեն ընդունում եւ այլն եւ այլն։ Եվ որ կհիշեմ, ասեմ, կներես, էլի այդ սպառողության այսինքն հարցը, մենք Հայաստանը ավելի շատ է սպառում, դրա համար այդքան բերում, թե ինչ։ Այո։ Այսինքն հայերը հայերը այնքան արագ են խմում, ինչքան վրացիներն ու ադրբեջանցիները իրար հետ վերցրած։ Իրար հետ վերցրած։ Ո՞նց կխմենք այդքան ախպերը, դե ինչքան մարդ է իրար հետ։ Կապ չունի։ Վրացիները գինի են շատ խմում, ադրբեջանցիները իրենց խմիչքն են խմում, իսկ ռուսական ու ուկրաինական աղարաղները հայերն են շատ խմում, հայերը ավելի շատ են խմում, ու պատկերացրեք, ես հասարակ օրինակ բերեմ, առաջմղման, տեղական ապրանքի առաջմղման օրինակ, Արարատ ծխախոտը, գիտեք երբ սկսեց միանգամից բում անել, վաճառվել, երբ որ իմացան, որ նախագահը Արարատա ծխում, Չելու նախագահ իմացան Արարատա ծխում, մի անգամ նախագահ դրել է իր սեղանին, այո, ես հիշում եմ, չծխող մարդ լինելով ես հիշում եմ, նախարարները սկսեցին թափով գնել Արարատ ծխմանը, ու սենց այդ հիերարխիկ ինքը դարձավ ինչ որ տրենդային էլիտաների մեջ, նախագահի ծխելու բանը դարա ֆակտոր, այո, հիմա պատկերացրեք, խաղողի մթերման խնդիր կա եւ այլն եւ այլն, մենք մենը կոնյակի գինու վրա ենք, բայց այս օղու շուկան, այդ լանուն չորինած շուկան այնքան լայն, այնքան ազատ է, մենք էլի լսրել ենք ուկրաինական ռուսական օղու, խաղողի օղի սարքենք գործանային, ու մեր հարսանիքներին ռեսուրս, խոսքի պետությունը ռեստորանին սուբսիդիա տասի, եթե հայկական էս խմիչքն էս վաճառում, քեզ այսքան սուբսիդիա եմ տալի, կամ մեր չինովնիկները, չինովնիկները չէ, սելեբրիտիները, սելեբրիտիներին կանչեն, ասեն ժողովուրդ, ես խնդիր ունենք, պետք է գովազդեք, չինովնիկները որ խմել են, մի կոլոր խմել, ոչ մեկ չի խմի, չէ, ես դրա համար մի անգամ ցարացել եմ տիկտոկերների մակարդակով եւ այլն եւ այլն, ինֆլուենսերների մակարդակով ես հարցը լուծվում էր, գյուղացին գոհեր մնում, իր խաղողը վաճառվում էր հայկական, ու այդքան ներկրված ռուսական անհասկանալի սպիրտի եւ ուկրաինական, այնտեղ դու հայկականն ես արդեն առաջմղում, գյուղատնտեսությունը զարգանում է, սպիրտի արտադրությունը զարգանում է, սպառումը զարգանում է, ቱրիզմի հետ նաեւ արտահանման հավանականությունն է մեծանում, հետագա վաճառքի եւ այլն եւ այլն, ու դա չի արվում, բայց կներես էլի, օրինակ եթե այդտենց օղից ենք խոսում, օրինակ Օհանյանը կարացավ կարծես, թե հայկական բրենդի փորձել էլի, Սիեզակի մի հատ նմուշ, որտեղ մի պահ հիշում եմ, պլյուս Օհանյանը ցորենի օղի է, Օհանյանը մրգողի չի,
Plus հիմա Ալբանդյան օղիներ կամ որ այդքան գովազդնան, չգիտեմ ինչ հաջողություն կունենա, մեկ էլ հա, ես բացարձակ չխմող եմ, բայց մի քանի բայց լավ տեղեկացված։ Սպիրտի առևտրի մեջ եմ եղել, հա, մի հատ անեկդոտ։ Իրոք չես խմում ընդհանրապես։ Բացարձակ չեմ խմում, բացարձակ։ Հրեան, հրեայի կինը դուս է գալի, տեսնում ամուսին երեխեքին գետի մեջ լողալա սովորացնում, ասում է Moșa, moșa, tu nu mai ești plavet, eu sunt, eu nu mai ești plavet, nu, eu știu plavet. Îmi imna, eu fac arta ce am făcut, dar spirta în chemistie este la fel de acem, vidiant, te arta dragă în procese, si evalin, evalin, umen cu neke scenarii evoluționa. Agrenain, hamalsan, șad, luș, inca arten unii mășaca sunt tehnologia, nu i-am pet ca zarga este luaki. Զարգացնել է ինչի սպիրտերի արտադրում։ Սպիրտային խմիչքերի գինու արտադրում։ Իսկ կարող է հիմա կպցնում են պոլիտեխին, որ իրար հետ կարանան զարգացնեն։ Ինչ զարգացնեն։ Չեմ անում, մի բան։ Չգիտեմ։ Ու պատրաստ խմելու արվեստ, օրինակ արտադրել համալսարանը նաև կարար, որ մենք ունենք լաբորատորիաների խնդիր, ինք ուներ լաբորատորիա, ակրեդիտիվացներ եվրոպական լաբորատորիաների հետ, որ այսինքն ստեղի լաբորատորիաների նմուշառումը արդյունքները ընդունելի լիներ նրանց հետ։ Ինքը այդ լաբորատորիաներով, այդ տեխնոլոգիաներով, այդ մոտեցումով մսի արտադրություն, պաների արտադրություն, հացի արտադրություն, ջերմանտանային տնտեսություններ եւ այլն, միլիարդավոր դրամների շահույթ կարող ուներ, ուսանողը գալու էր իր ամոթ ձրի աշխատել, ուսման վարձ, ոչ մի պետք չէր։ Ուսանողի իր համար կներ ձրի աշխատուշ, պլյուս ուսանողը դրա վրա այլ պրակտիկայի վրա անես գիտելիքներ կունենար։ Անենց կզարգանար ու մեր երեխեքը պրպտող են, մեր երեխեքին եթե ճիշտ նաստրոյտը, այսպես ասած, իրանք շատ լավ արդյունքներ կարան բերեն, իրանց ճիշտ մոտիվացնես, այդ ամեն ինչ չկա, այդ մասշտաբային մտածողությունը չկա, ու այդ որ չկա, տանում է այս քանդման պրոցեսի։ Հարուկ էս մասամթերքի շուկայում մենք այսօր ինչ վիճակ ունենք։ Ծանր։ Լավ, խնդրում եմ մի քանի բան ասել, որտեղ ես մի քանի տեղեկություն եմ ստացել, որոնք որ հետաքրքիր են, շատ պրոբլեմատիկ է տեղական տավարի միսը, այն դվարնյաշկեքի։ Դես միշտ ասել եմ այդ մասին։ Խոզնա ասում են ինչ որ տեսեք, պրոբլեմատիկ դա Արցախի հանձնումից հետո, ահա, ահագին շատ մեծ տարածքության արոտավայրեր գնացին Թշնամուն։ Պլյուս տեսեք, ասեմ կզարմանաք, աշխարհում արտադրված ծորենի մենակ 25-30%-ն է մարդն օգտագործում իր համար, մնացածը 70%+ գնում է անասնակեր։ Հացատիկի գնել ծորեն չէ, ընդհանուր հացատիկի, եգիպտացորեն, ծորեն, գարի, աշորա եւ այլն։ Երբ որ այդ ամեն ինչը վերացավ, մարդիկ սկսեցին համատարած մորթել իրենց անասուններին, գլխականակը նվազեց եւ տավարի մեջ։ Այսինքն եթե արոտավայր չկա, կենտրոնը պետք է մորթե, որ չսատկի կոպիտաս։ Հա, այդտեղ չունի, չի կարող խոտ առնի։ 21 թվին է լավ չորային տարի արեց, խոտի սուր դիֆիցիտ եղավ, սկսեցին փրթել, իսկ խոշոր եղջերավոր անասունների վերարտադրության համար քեզ մի քանի տարի է պետք, էլի։ Խոզինը կարճ է, խոզինը շատ է ձագ ունենում, ինքը շուշուտ աղի անում, վերարտադրությունը ավելի արագ է։ Խոշոր եղջերուները դանդաղ է։ Դանդաղ, կովը մարդուն ման 9 ամիս է հղիություն տանում, հղիությունից հետո այդ լակտացիոն շրջանը իր մոտ 300 օր է, հետո նորից հղիություն, այսինքն տարեկան մի հորդ հազիվ է ունենում, այդ կովը տարեկան սենց։ Այն քերոփյանը այդ դրա վրա է շեշտը դրել, կովերի համար է որակյալ բան տանում։ Հա։ Եթե ինչ էլ է քո չկնարկեցինք, այդ որ ասում էին որակյալ սերը բան, սերմա հեղուկ տանեն։ Ախպեր, մի հատ բան ասա։ Մենք ասես կարար իրանից լներ քո։ Ես մասնակից չեմ։ Հա։ Բայց սիզ մի հատ նախադեպ եղել է Հայաստանում։ Հաստա չեմ հիշում, լավ չեմ հիշում, չեմ ուզում էլի։ Դες միշտ ճիշտ եմ ասա, ճիշտ եմ փող։ Կարո՞ղ եմ մի քիչ սխալ լինեմ, սխալի չեմ։ Մի անգամ նման բան փորձել են, ցեղական ցլերի սպերմային բերել մեր տեղական կովերին տվել են։ Հա։ Ու գիտեք ինչ է։ Սատկել են կողը։ Համատարած վիժում եղե, որտեղ այդ ցեղական ցլի ստացող պտուղը կովի արգանդի մեջ ավելի մեծ է, այդ կովերը չեն կարա ծծնել, սատկել են։ Վիժել են։ Ես դա ոչ հավաստի ինֆո եմ ասում, ես ուղակի հիշում եմ, ես մոռացել եմ խորհրդակցել մի հատ անասնա բույծ ընկերներից հետ, մի հատ հասկանամ իրանք ինչ են ասում այս առիթով, բայց հաստատ Վարնյաշկա կովերի հետ հաճոս է։ Դե ուրեմն չէ, եթե տենց ռիսկ է, ամեն դեպքում արի խորտան Քերոփյան Վանին դեռևս իր մոտ պահել այդ որակյալ սերմնա հեղուկը, չտալ կովերին, վտանգավոր է։ Ուրիշ տեղ կարա փորձի։ Հա, կամ եթե չի արտադրվե դեռ, մի էլ արտադրի, զսպիկես, հլա տենանք ինչ անում։ 100 կճշտի, մեզ կասի, մենք ասենք, եթե անվտանգա նոր բան արա,
Մի խոսքով շատ հետաքրքիր է։ Այսինքն այդ բանի արոտավայրերի պակասելու հետևանքով նախականը պակասես պլյուս շահութաբերություն մակարդակն է պակասել դվարնյաշ կալնելու պատճառով, որտեղ իրանք նորմալ չեն աճում, որտեղ իրանք ինչ կովիդ ասես խաչասերվել են նորմալ եւ այլն, ինքնարժեքը բավականին բարձր է։ Ու այսօր Հայաստանում տավարի մսի գինը 3600 դրամա ոսկորոտը մինիմում 3600-ից 4000 մի քիչ ոսկում ոչ բաննա 6000-ից 7000-ից 7000-ը սթեյքի խոզաբություն ոլորտում մեր շատ սիրելի օլիգարխներից մեկը որոշեց այդ ոլորտ մտնել, դրսից բերեց ռուսական խոզեր, չեմ ասի։ Այդ ինձ որ ասեն, ասա ես ասեմ, չեմ ասի, ուզում եմ տեսնել, որ մենակ ես չեմ։ Դրսից ներմուծումա խոզեր Ռուսաստանից այժմ ճարմա, բայց պարզվում է ժանտախտով արակված խոզերը, այդ համաճարակը տարածվում է, մեր խոզերը սարկում էին, այս խեղճ գյուղացիք վախից սկսեցին մորթել իրանց խոզերը, որ հանկարծ այդ համաճարակի տակ չլինի, խոզերի գները ռեսկի սպա դեղավ, հետո մեկից հելավ։ Էլի չի հելել, ու ասեմ ինչի, չի էլ հելնելու ինձ թվում է, որովհետև որոշ առևտրականներ, այս անախորդ անգամ այս մասին խոսացել եմ, իրանք կենթանի խոզը բերում են, Ռուսաստանի շատ էժան, ռուբլու կուրսը իջել է, Ռուսաստան կերը էժան է եւ այլն եւ այլն, բերում են, ասես մորթում են, տեղականի տեղ վաճառում են, ու մենք հաստատ մրցունակ չենք կարող ռուսականի հետ մրցենք։ Հա, այնտեղ էժան։ Հա, այնտեղ էժան։ Բայց այդ խոզի գինը նաեւ չի կարա բարձանա քաղաքական պատճառներով, էլի։ Նաեւ էլ կա։ Ու այսօր մենք խոզաբուծության ոլորտում ունենք խնդիր։ Գառների գլխականակը պակասել են նույն-նույն պատճառներով, սելեկցիա չկա եւ այլն, ինչքան փորձում են։ Տեսեք, պետական ծրագիրը դրսից բերում են տոհմային, բայց ոչ ստուգում են այդ տոհմային ոչխարը այդտեղ կապրի, չի ապրի։ Ինչ ասքի մենք չենք կարող ապրել։ Եվրոպացի ոչխարը, եվրոպացի ոչխարը սկսեց, հետո էլ բերում են բարձում այդ ոչխարը գեյա կամ բանա, այն մյուսից է։ Ու գնաց, այլ ոչ կծնի, ոչ բան կանի։ Ուսանց խնդիրներ առաջանում, ու ինքնարժեք չկա հաշվարկը, ինչ մեկ կանեպի թեման, որ… Արա, հա, էդ ինչ էր, էն բան էին, ինչ էին սարկում… Արտադրական կանեպ։ Արտադրական կանեպ։ Արտադրական կանեպ, էդ ինչ… Ինչ մեկ, որ ես ինչ ճղում էի եթերով, հմեկից կանչեցին բանավեճի, ասեցի պիտի խոսք տակ, որ բացարձակ ոչ մի հատված չեք մոնտաժելու, խոստացան գնացի բանավեճի մոնտաժեցին, հա։ Ուրեմն, որտեղ կոնկրետ ստորացրեցի բանախ ընդիմախոսներին ու ոչ ոք չկար։ Ովքեր էին Հարութ ջան, մի հատ հլա։ Մի օքի ագրարայինի դասախոսեր։ Եկել էր հիմնավոր գործարանային այդ ինչ էր արտադրական կանեպը լավ բան է կարանակ օգտագործ։ Հա։ Ուրեմն ես բացատրում եմ, ուրեմն տեսեք, կանեպը։ Բայց ասա ի՞նչ է, էլի դա մեզ է բացատրի։ Երեք լինում է, երեք տեսակի։ Ինդիկա, սատիվա, ռուդերալիս։ Ինդիկան այն ծխելուն է, ծխելու ասած, մեր բարբարային ասած ծխելու կանեպն է, պլանն է, այսպես ասած, որի մեջ տետրա հիդրոկանաբինոլ կոչվող նյութ է, դի պլանն է, էլի հենց հասնում է միջև 20%։ Երկրորդը սատիվան է, դա արտադրական կանեպն է, որի մեջ տետրա հիդրոկանաբինոլը 0.2-0.3% է։ Երրորդը ռուդերալիսն է, վայրի կանեպն է, վայրի ացած կամ վայրի կանեպն է, որի մեջ միջև 5-6% հասնում է, էլի ինքը հասկացակ, ծխելու է։ Ուրեմն, երբ որ հեղափոխությունը լինում է, ես իրական պատմություն եմ պատմում, ինձ հասած տեղեկություններով, քանի որ իմ կյանքը շատ նման է Forest Camp-ի կյանքին, մեկ-մեկ իմ մոտ հարց առաջանում կարող, ես էլ եմ մտա, որ հետա մնացել է գլխի չեմ։ Միշտ հայտնում եմ տենց իրադարձությունների մեջ, իմանում եմ, որ երկ օք եկել են, ասել են, մենք ուզում ենք հեմփ աճացնենք Հայաստանում, ներդրում անենք, բան իրանք չեն ասել։ Ինչ աճացնենք, հեմփ։ Հեմփ է կանեն, էլի։ Հա։ Ոուսը աճացեք, պրոբլեմ չկա, իրանք 4 գոտի աճացնում են։ Ու ծախում են դա։ Չէ, չէ։ Ռուսկո պաշկեկով։ Ամենա խնդալ ունեն, այտենց բան մենակ իմ հետ կարալնի։ Ես պատական հայտնում եմ այդ բոլոր գոտիներում ու տարբեր մարզերում են, է։ Մի հատ գնում եմ խաշթարակ կողմերը հողնայելու, տենց այդ մտնում եմ դաշտերով, տնում եմ, ես իմացա ուրիշ բույս է, կինո է, հա։ Առաջացա մեկ էլ տեսա կանեփ, հա։ Ես գիգապտին ասում եմ, ի՞նչ արա, ասում ես ցանում եք, էլ խառնում ա վիրոր բամբո, պետք է բան անենք, բայց ասում ա հսկում են ոստիկանությունը, հսկում, ասում են ո՞նց հսկում, ո՞նց ա ոստիկանությունը։ Աչքիս այդ են օպերներն են եղել, որ ծերում էին հետո ձեռի հետ։ Ովշում այդ կանեփից մի հատ երև փոկում եմ, նմուշ առնում եմ անում, տալիս եմ լաբորատորիայան, չեմ տա, ասում եմ, դուք եք սրա THC-ն։
Tetrahidrocannabinol. Eti eti parzuma incha, incha. Բոլորը parzuma, որ արտադրական կանեպ չեն, լավել ինդիկա են։ Այդ 4-ը գոտու կանեպն էլ։ Ոբշեմ, հետո ասենց ինֆոն սլիվա լինում, հաստմա միջով ածը, հաստմա բան, այդ արդեն որ պիտի քավեն, ածն գալիս է, այդ ցախ կանեպը ոչինչ չաստում է։ Ու ես հիմնին ստաս պասում եմ։ Այդ կարողաց հանել էին իրանց կանեպ կակաչ օպերացիայի համար, որ միշտ անում են։ Հա, տենց կա, չէ՞, անցած կա։ Ես հիմա ասենց սպասում եմ, տենամ այդ բանը շուխուրը որդուց է հելնելու էլի, ով ասենց վայնասուն տնելու։ Մեկ էլ ի զարմանս ինձ առաջի խոսողներից մեկն էր Խաչիկ Ստամբուլցյանը, օղորմի կողի մեռելներին։ Խաչիկ Ստամբուլցյանը մեկ էլ խոսում է արտադրական կանեպը եւ այլն, ասի, հա, էսի մեկ։ Հետո խոսում են երկու Facebook-ային հայտնի դեմքեր, որոնք Սաղեն անունները չես տալիս։ Մեկը Միսկարյան Գարեգինն էր, մեկը Նոր Գարեգինը մեռնել բան չի փոխվի այս աշխարհում։ Ու իրանք, մեկը իրանք են սկսում ռոպագանդել, սենց այսինքն դրականի մասին, էլ դրական Ստամբուլցյան Խաչիկն էլ, այո, այո։ Ստամբուլցյան Խաչիկի ռոպագանդողներից մեկին Նայիրիտ Փակովն է, Ստամբուլցյան Խաչիկ։ Ուզում ես Նայիրիտը փակենք պլանա ճշտել։ Նայիրիտը փակենք։ Դա նեկան բռնության օրենքի դեմ հիմնական կրվողներից էր, էլի որ գնացել։ Քիրովական մոնոկրոմը փակել տվեց անկախության տարիներին։ Ես հիշում եմ, մեր թաղի բիձեք ասում են փրչոտ ոչլոտ անասուն է։ Այդ Խաչիկ Ստամբուլցյանը Ղարաբաղ կոմիտեի ժամանակ նստում է հացադուլի։ Ու քեսիս բան են անում, պարզում են, որ ինքը այս համ հացա ուտում, համ հացա դուլանում։ Այս տիպը է։ Տիպ հացա դուք մի խոսք։ Անկախ ավելից։ Խոսքով այս շուխուրը որ հելում է, ես սկսում եմ հակնդեմ շուխուր անել, բայց ինչ է խոսում, արա դուք ոնց կարաք վերահսկեք դա։ Այսինքն արդեն առաջի դեպ փաստերը կային, որ դրանք այդ խափել էին, կոպիտ ասած կանեպի տեղը արտադրականի տեղը ծխելու էին։ Հետո արդեն իրանց ուղղել կերան, որ սի թույն բիզնես է, բան է, այս կոմ են կոմ, արդեն մեկ էլ Telegram-ով կբացենք, բան։ Կառավարությունն էլ ասենց դրական ադաչա տալի, ֆինանսերի նախարարը վաղ Խաչատրյան Տիգրանն էր, հանդիպեցի Խաչատրյան Տիգրանին, ասեցի, կներեք էկոնոմիկայի նախարարը, ասի, պարոն Խաչատրյան, ասի, ուզում եմ մասնագետ բերեմ։ Եթե նստենք հնարկում, արեք, չմերժեց Բուսաբուծության ինստիտուտից Մերինեի հետ պայմանավորվեցինք իմ ընկերներից Կենթամնաբանության ինստիտուտի եւ այլ մի քանի մասնակիցներ բերեցի, ասացի, լավ, այս լրիվ մի կողմ սրա վերջնարդյունքը լինելու է այսպես, իրանք բերելու են արտադրականի տակ փորձեն Հայաստանում աճեցնեն, բայց ինքը ոչ մի ինքնարժեքի ցուցիչ հաշվի չի, դու չգիտես այդ կանեփ ինքնարժեքի ինչքան է։ Ցիխուանա է, աշխարհում քեն Հայաստան։ Դες բիզնես չկա էլի, որ բիզնես պլան չունենաս, ինքնարժեքի հաշվի չլնես, շահութաբերության նոր գործակից եւ այլն հաշվի չլնես, դու փորձես կանեփ աճացնես։ Կլի կլի չլի չլին էլի, քորի լոտո, տես բան չի լինում։ Ես իրաց բացատրում եմ, ասում եղբայր, կանեփի ստանում են 4 կոմպոնենտ։ THC, այդ պլանն է, տետրահիդրոկանաբինոլն է, CBD յուղ, ստանում են շատ բարձր որակի թել եւ ստանում են սեր։ Սերն էլ ցանկ դի արդյունաբերության մեջ օգտագործվում է, մենք էլ աղանձի բան մեջ ուտում ենք։ Ուրեմն դու երբ որ այդ կանեփի մեջ այդ երկու կոմպոնենտը հանում ես, կարևոր սերմը եւ THC-ը, ախպեր դու էսի պիտի յուղով ու բանով դու չես կարա մրցես Հոլանդիայի հետ, ով թույլատրել է, օրինականացնել է ենթադրենք թմրանյութի բանը, աճեցումը, ինդիկայի աճեցումը թույլատրելա։ Ինքը այս երկու կոմպոնենտով քեզ կրելու է ինքնարժեքով, դու չես կարողանալու։ Այսինքն դու ոչ լիարժեք ես փաստացի օգտագործում։ Դու ոչ լիարժեք ես։ Եթե բնականաբար ես մտածեցի, հեսա իրանք աճացնելու են, հետո ասեն, այսքան ներդրում են, կարա ձեր չի տալի, տակենք տալի, բերեք օրինականացրեք թմբրանյութի օգտագործումը, որ կարողանանք դուրս գանք։ Իստումա այս հաջորդ քայլը դա է լինելու։ Սկսեցի ակտիվ բանանել, կանչեցի, եթե եկելա դասախոս ագրարայինի, ու ինքը ասես խոսում է, աշկերտ կարմիր չէ։ Չէ, ասես օցի կաշույց գոտիով, ասես օցի կաշույց հարախոսի կարմանիկով, բան։ Հերախոսի կարմանիկով, արա։ Հա, լույս եմ ասում։ Ինքը խոսում է, ասում եմ, այդ արտադրական կանեփը աճեցրեցիք։ Ո՞նց եք վերահսկելու։ Ասում եմ փակ միջավայրում, ասում եմ ո՞նց, ասում եմ միջատը, այդ սերմը
փոկելու է, հետը տանելու է, ու սենց ամբողջ այդ տարածը շրջանում, սենց լիքը տարբեր կանեպի թփեր աճեն, հետո ինքը ցանկացած բույս, ինքը գնում է իր նախնում, վայրին։ Ինքը դառնալու է ռուդերալիս, ինքը դառնալու է պլան, հետո ոնց է վերահսկվելու այս երկրում տես տարբեր գոտիներում, սենց լիքը տեղաբաշխված, ծվրված կանեպի թփերը, ոնց։ Ասում մենք ֆեմինիզացնելու ենք, եկերին առանձին ենք անելու, որցերին առանձին ենք անելու, որ չխաչասերվեն։ Ասենք էկ կանեպա, հա։ Դե ասում եմ, չէ, իհարկե բույսերի էլ է։ Ասում եմ, ո՞նց եք ֆեմինիզացնելու, էլի։ Ո՞նց եք հաշվարկելու, ասենց դե ջերմատներում ենք անելու, ասում եմ մի ջերմատան ինքնարժեքը, մի հատ հիդրոպոնիկ ջերմատան ինքնարժեքը մի միլիոն դոլար է, սովորականը 500 000 դոլար է։ Աղբեր, այդ որ 500 000 դոլար մի հեկտարի վրա մի հատ ջերմատան վրա պետք է, դու կանեպից այդ ինչ օգուտ եք անելու CBD յուղով ու թելով, ո՞նց եք տեղավորվելու։ Ուրեմն սենց սրան սկսեցի նայես դանել, անթատ նայես դանել, էսի սկսեց հեր, բա ամառը կաճացնենք վառելի, ասում բա այդ ծախսը ընդհատրենք եւ այլն, վերջում չդիմացացեցի, հենց իմի ես գիտեմ դուք 4 գոտում կանեպ եք աճացրել, 4 գոտում, ասում կանգնեք Հայաստանի Հանրապետության ամբողջ լսարանի առաջ, ով որ դիտում է այս հաղորդումը, ձեռքները դրեք ձեր սրտին, ասեք այդ կանեպի մեջ տետրահիդրոկանաբինոլի տոկոսը քանի տոկոս էր, սա քարկա պնգավ, ասում եմ բերեք Հանրապետության առաջ, խոստովանեք, ինչ ասես, սա դե այնի փորձարարական էր բանը, ասում եմ փորձարարականը արել եք, չի ստացվե, իբր չի ստացվե, ասում եմ դուք ո՞նց եք բան անում, ու այդ մասը կտրեցին իրեն։ Հետո որ եթե հրապարակեցին, այդ հատվածը կտրած էր։ Հանրային հեռուստաընկերությունը մտածում է հայության շահի մասին։ Հիմա գլոբալ ինչի է զրահանգման կարելի, գալա, ի՞նչն է այդ բիզնես պրոյեկտի իրական պատկերը։ Այդ բիզնես պրոյեկտի իրական նպատակը հետագայում պիտի թմրանյութերը օրինականացնեն, որ իրանք շարունակեն իրենց գործունեությունը։ Որ շահույթ ունեն, արդյունքը հեսա ներկայացնեմ, մի քանի տարի հետո ներկայացնելու եմ, որ իրանք մինուսով են աշխատում, իրանք այսքան միլիոնավոր դոլարների ներդրում են արել։ Իբ հա, ասում եմ, դուք Հայաստանում լաբորատորիա չկա, ասում եմ, այդ կանեպի THC-ին ո՞նց եք ստուգելու։ Ասում եմ, եք մեր լաբորատորիան բերել եք, ասում որ դուք ձեր լաբորատորիան բերելու եք, տեսնեք THC-ին 5% է, թույլատրել չի, դուք ձեր ձեռով ձեր կանեպը կտրելու եք, թափեք, աճացրած, ասում եմ, էտի խելքին մոտա, ու իրանք սենց նայում է, դե մենք անենք պետությունը կվերահսկի, ասում եմ, պետությունը ինչ կվերահսկի, պետությունը հասարակ օրինակ ասեմ, մեկը Facebook-ով ընկերոջս անունով պրոֆիլ էր բացել, ընկերս էլ Ամերիկայում գործարար, լավ տղա է, շատ հարգված, այս տղանունով բոլոր ծանոթների փողեր ուզել, որ գցեն, ինձ էլ էր ուզել, ասի լավ, ասի հաստատ ինքը շատ մարդու կքեր, որտեղ հարգված տղա է, բոլորը փորձեն օգտակարանեն այդ տղուն, զանգում եմ ոստիկանություն, ասեմ կիբեր հանցագործության դեմ պայքարի վարչությունը որն է, մի խոսքով հոտաբաշ պատասխան չեն տալի, ասում ուզում եմ գամ հաղորդում եմ ներկայացնում, ասում դու որտեղից ես, ասում Եղվարդ, ասում գնա Եղվարդ, ախպեր, ասում եմ ինքս էլ Հայաստանով է թալանում, Եղվարդում ես Եղվարդի նայերի բաժին ի՞նչ կարա, ոչում Եղվարդում իստումա կիբեր հանցագործության բաժինը շատ թույլ զարգացած է, վերջ ընկերներից ես մեկի, եթե կա ընդհանուր, հա, վերջ ընկերներից ես մեկի ստենց տարել էին 50,000 դրամ, պրիտոմ ասել էին թելցելով գցի, ասել էր չի քարտ տվեք, քարտ էին տվել, այդ քարտի համարով բանով անձամբ ես ընկերես ասել դու մի խառնու ինձ հետաքրքիր է, տարել եմ ոստիկանությանը, պրոֆիլը ցույց եմ տալ, ասում ես պրոֆիլն է, այս քարտն է, այս քարտով ասել են գցի, ու այն անեկդոտին մանեմ, որ ասում ասենց էլ անորոշ իրավիճակ, ուրեմն այդ տղեն 3 շաբաթ, առնվազն 3 շաբաթ էլի մարդկանցից փողեր էր թալանում ոստիկանություն, ոչ այդ պրոֆիլը ազատ գործում ոստիկանություն, վերջը բռնեցին գոն, ոչ սկի գործ ընդհանալ, այդ դիմումը ես եմ գրել, միջև մի ոստիկանություն չեն զանգել, ինձ ասեն գիտես ինչ կա, այդ ընկերոջը տանով որ այդ տղեն կա, ասում եմ ես չեմ ասում եւ այլն, ասում ես մտածում ահագին մարդու են իրանք թալանալու, դեմն առեք, այդ պրոֆիլը մենակ բլոկ արել, ես քեզ ասեմ դու ինչ պետք է անես, սխալ ես պատխոդը արել, դու ոչ թե պիտի գնայիր կիբեր հանցագործությունների բաժնում տայր հայտարարություն, այլ ուղղակի պետք է ասեիր լյուբոյ բաժնում, ի դեպ կարայիր ասենք չգիտեմ մարմնավաճառության այդ տենց բաժիններ ունեն, չէ՞, ասեի պրոստո ընդդիմության ցույցերին եմ տեսել այս մարդուն, երկու կամ ինչ են տեմի կբերեին, կբերեին, կնստեցնեին, բացում ես այդ ֆեյքի նույն նկարով մի հատ ուրիշ ֆեյք,
ու Նիկոլին քֆուր ես գրում։ Всё. Հա։ Այդտեղ ու բրադ բռնում է։ Միանգամից ոստիկանին գերոջս անուն ազգան նկարով է, ինքը տենց է։ Երրորդին էլի։ Հա, մի խոսքով։ Մի հատ հետաքրքիր բան ձեզ ասեմ, քեզ ասի դու էլ արձագանքելիր, ասի մատ ուրիշ հետաքրքիր պատմություն կպատմես, բայց մեր ընկերների համար ասեմ, ուրեմն տեսած կլինեք, չգիտեմ դու տեսել ես թե չէ, որ Նիկոլի դեմքով Лав Русеренов, Ньют Хаганум, вот, бан, невероятная возможность разбогатеть. Лав Русеренов, Сенка, Патпутинер, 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 Nicoli Hordorov, ora, ես ինչի վրա եմ պրոստը խույվորում։ Իմանալով, որ Նիկոլի Հորդորով Գազպրոմ բանում ակցիա է առնում, որ մի շաբաթ հետո կրկնա պատվել։ 60,000 դոլար։ Հա, 500,000 դոլար Այս մեդիա գրագիտության մասնագետը խափվել է այս նյութի, իմացել է թե իսկականից Նիկոլն է ու գնացել է դրան տվել է փող, բայց ես խույվորում եմ նրանից, որ կա մարդ, արա կա մարդ, որը Նիկոլի Հորդորով անում է ֆինանսական ինչ-որ գործողություն։ Ես եմ Պավլովնյայի օրինակ։ Դու հասկանում ես այդ ինչ ասում ես։ Որ ես իրանց մերկացնում եմ կոպիտ ասած, արաս խափե բայք էլի չի ասում բան։ Այդ տարին 4 մետր հաջող 8000 հոգի 8000 պատվեր հավաքեցին, ասացի դե հասնում եմ դու արա։ Արա հա տո տղեկ ջան, մի հատ 500,000 դոլար Նիկոլի այդ վիդեոյից, հա։ Հա, 500,000 դոլար։ Ես այդ վիդեոն որ տեսել էի, հրհրում էի պրոստը։ Ու զարմանում էի, ոնց կա, դուք պատկերում եք, դաժե ես չէի հավատում, որ կարա AI-ը այնքան զարգացած լինի, որ այդ անասունի դեմքով կարնա ռուսերեն նորմալ տեքստ դնի իր ձենով նաև։ Դե ձենը վեկալել են, տեքստը հավաքել են։ Հա դուք հասկանում եք, որտեղ 500,000 դոլար ներդրում են ավել, հա։ Ես ասում եմ, խաֆելու ֆենոմենալ ազգեն։ Քեմ որ ասում են շուստրի, շուստրի, ես ասում եմ, շուստրի, շուստրի։ Մենք շատ թշվառ, հեշտ ու չգիտեմ ինչից է գալ այս ֆենոմենը, ու մենակ էի գյուղատնտեսության ոլորտում մենք կամ բան Մի հատ բան պատմեմ, սա լրիվ աբսուրդ է։ Մեկը ինձ գրել է Հարություն ջան, ուզում եմ քինո առաջացնեմ։ Քինո։ Մի բառ չեմ ավելացնում կամ պակաս ասում։ Ասում օքեյ եղբայր ջան, ինձ Բոլիվիայից ծերմա գալու ապրիլ ամսին, ես քեզ կտամ 2 կիլոգրամ, կնվիրեմ ու կօգնեմ կաճածես, որ ուզում ես ողջունում եմ քո նախաձեռնություն, ասում այո։ Փետրվար ամսին գրում է Հարություն ջան, ես քինո եսերմ եմ ճարը, ես ուզում եմ առնեմ կիլոն 50 դոլարով։ Ներողություն, դու ինչքան ես ծախում կիլոն։ Նվեր եմ տալիս, երբեք ոչ մեկի ոչ մի բան չեմ ծախի։ Տենց մանը ոչ մի բան չեմ ծախի։ Ես մենակ իմ բիզնեսը իմ կլիենտների հետ, մնացածին ես նվիրում եմ։ Ուշադրություն, ես նվիրում եմ իրան, է, չեմ բան անում վաճառում։ Ասում ես կնվիրես որ որ ամսին։ Ասում եմ Բոլիվիայից ապրիլ ամսին։ Ապրիլ ամսին, օքեյ։ Ինչո՞ւ ապրիլին են տնկում։ Ասում, ես ինչից ես վերցնում, ասում հա, ասում ինքը քեզ խափում է, այդ սերմը, սերմ չի, դա ուտելի քինո է, որի սապունինը հանած է։ Այսինքն դու ցանելու ես մի քիչ ծլի, ինքը չորանա։ Անիմաստ ծախսի տակ մինքի։ Ասում ա օքեյ։ Ասում մի շփոթ, ասում ա Հարություն ջան, սերմ եմ ճարը, ուզում եմ առնեմ։ Ասում ինչ ես ուզում առնես։ Ասում դե ուզում եմ առնեմ, քոնը ապրիլին ա գալու, ասում հա որ ապրիլին ա գալու, ի՞նչ ա խանգարում։ Դե չգիտեմ, որոշել եմ, բան ասում ի՞նչ արժի կիլոն։ Ասում ա 60 դոլար։ Ասում եղբայր, իրան էլ եմ ճանաչում, ինքն էլ քիպիշի ոչ, մեղք էս մի արա։ Երրորդ անգամ գրում է Մարտին, ասում է, ես ինձ ինչի ճարել եմ։ Արա մի ամիս մնաց, արա ձգի։ Լսի, հեկտարին ցանվում է 2 կիլոգրամ։ Ումից գնացել է առնելու, դա խափում ասում է 15 կիլոգրամ է ցանվում։ Մի հեկտարին 15, մի անգամից։ Ուրեմն 50 դոլարով 750 դոլար ձեռից առնում է խափում, տալիս է այդ սերմը, ես ինձ անգից ասա սերմը առել եմ։ Դա սարը առելս, լավ է սարը։ Առավ ցանեց, չաճեց։ Զանգել ասում է, ի՞նչ անում, ասում ընկեր, էլ ի՞նչ պիտի անես, ես քեզ սերմը նվեր էի տալ, ընկեր, դու ոչ ասես 10 կիլո, ասում ընկեր, ես քեզ ասել էի, չէ, 2 կիլո։
Ասում է, դե որ դու ասի նվեր ես տալի, մտածեցի դու դրա համար նվեր ես տալի, քիչ ես։ Ուզում ես 13 էլ առնեմ։ Արա նայ, մտածելա որն է այս քցում ու գնացա իսկական քցվելա մեծով ժողում ես։ Միտեղ չի, երկու տեղ չի, մի բան չի ու մարդիկ միջև Հայաստանը մտածում են, որ իրանք կարան դաժե քփն քայլելով այն շուտ բանը ասելի, իրանք մտածում են ինչ որ մի բանի մեջ այսպես կարան փողը դնեն դիմացին իրենց այսպես միլիոններ հանի տա 500 000 դոլար ինչքան էշք այսինքն այս ժողովուրդը մեկը արա արա դե ինչ ուզում եք ասեք էլի ո՞ս խնդ հայաստան տեսան ոլորտում ասեմ ավելին ուրեմն ամեն տարի գյուղերում հայտնվում է մի շարլատան որը գյուղացիներից 10-20 դրամ ավել ընդհատրենք հաճարի կամ քարու կամ եւ այլն գնում է ուզում անի հա 10 դրամ ավել կամ ցածր գյուղացիները քանի տարի քցվել են Ora մեկը հայտնվում է մեկը։ Այսինքն ինքը նշակում բանը վերցնում է փողը։ Ասում է 10 դրամ ավել, դուր հա։ Համոզում է գուտը տալիս, հա ծանոթա գտնում, վա, այս գյուղից էս ինչի՞մ լավ ախպերնային օրքուրի տղու օրքուրի ախպոր քերու տալի էսի միշնա։ Ախպեր տալիս է։ Գցում են հետո։ Ներողություն չհասկացա։ Փող առանց վեկալու ապրանքը տալիս։ Ապրանքը տալիս են, ինչ ասում ես 20 դրամ ավել է առաջարկում, ապրանքը տալիս են, հետո փողը չի տալի։ Ու գցում է, վերջ, փախավ։ Նույն մարդն է դիմի տանում։ Տարբեր են լինում, վախտալում նույնն է լինում։ Ու սենց այդ աբսուրդ վիճակ է։ Աբսուրդ։ Մի հատ բան պատ։ Մեկի գցել էինք, այսի դեկտեմբերի 31-ին, կատ տաղած գնում է, որ դրա տնից փողերը վերցին իր նոր տարուն։ Նենց է համոզում, այսի գնաց գնալու այդ մարդու հետ հելում է, այդ մարդու համար նոր տարվա մերկու գնում է անում, բերում է այդ մարդու տնտեսությունը։ Դեդի իմ լսած ամենաշեղքս բացես գնում ես որ ծեծես փողդ վերցնես գնում ես մի հատ իրա մտարու առևտուն ես ալ դնում ես ապա դե ի՞նչ ա ուզում բա այս ժողովուրդը ախպեր այդ աֆերիստին պետքա գտնել բերել ընդդիմության շարքերը համոզել որ Նիկոլին տանի գցի նա եթե չեղած տեղից կարողանա համոզել արա համոզենք թող ինքը մտնի լայն մասաներ ապա 10-20 դրամը ավել կտանք ախպեր թող համոզի այս ժողովրդի որ այս Նիկոլը քխա ախպեր ժողովրդին համոզելու համար նորմալ տեխնոլոգիա պետք նորմալ ուսումնասիրություն հենա թղթի տեխնոլոգին գիտի ապխի թազեն օրինակ գիտի բայց հասկանում ես ես այս 20 թվից ինչ ճղում եմ ասում եմ այս ընդդիմությունով այս գործողություններով չեն կարողանալու չի լինելու չի աճելու Հա, չի աճելու։ Ու չի աճ։ Չի ծլելու։ Կամ կարող է ծլում, բայց չորանում ապա։ Սեպտեմբերի 10-ին օրինակ։ Ես գիտեմ, թե վիճակ չի։ Ես ասել եմ ու կասեմ, հիմա ընդդիմության շարքերում կան մարդիկ, որոնք ավելի լավ են աշխատում, քան ջրցանը։ Իրանք հենց հայտնվել են միտինգը։ Ժողովի հարութին քաղաքականությունից հարցինք, ես ասացել եմ ստեղ վատ բաներ ասել, բայց միչև այդ ջրցաններին կանցնենք, ես այդ ներողություն էլ այդ մեր պրոֆիլն է, մի հատ է հարստամ էլ, իմիջ մնացել է։ Ախպեր, այն բաների թեման ինչ ասիր։ Ես սկսեցի հայկական բանից չառնել։ Անոր տեսել ես որ բանային մթեր կա, չի գնաց։ Դե քո ասելուց հետո դու չգիտեի, մի ինչ ասեմ։ Հիմա մետ հարց տամ, էլի այնուամենայնիվ կան հայկական բաներ, որոնք բանային արտադրանք չեն, այլ բաներ են։ Կան մի քանի։ Որտեղ բրեյքները գրած շատ տեղերում տեսել եմ, որ գրած է բաներ, բայց ակնհայտ երևում է, որ դա բաներ չի։ Արդեն քո համար ակնհայտ է։ Այո, չի ասելի, օդո, էլ քեոր պիտենաս ոնց է կաթում, որ գնաս բան ասեմ, մեր մոտ կատնա մթերքը։ Անհասկանալի սարսափելի թանկ է, նույնիսկ Նորվեգիայից թանկ է։ Տեսել եք սովորական շշալցված, պաստերիզացված կաթը հայտնի բրենդերի։ Այո։ 700 գրամ անոս կաթը 900 դրամ, այսինքն 1200 դրամ է գալիս։ Աշխարում տենց կաթի գին չկա, հասկանում եք։ 1200 դրամ լիտրը կաթի գին չկա, կամ մածունը 700-800 դրամ, մածունը եղածնի չա։ Սովորական մեր անկացում ես կաթի մեջ ինքը դառնում է։ Այս ինչով է պայմանավորված այդ։ Հարաս ասած բացատրես։ Օրինակ հանկարծ ախպեր։ Դայ, թթվասերի մասին, սմետանի մասին հայերեն ասած։ Հիմա նայ, թթվասերը, Մարիաննայի թթվասերը, որը դու ինձ ասացիր, որ թթվասեր չի։ Դա ի՞նչ է։ Կաթի փոշուց։ Կաթի փոշուց։ Ես առնում եմ, նայ, կաթի փոշին վատ բան չի։ Կաթի փոշու հետ խառն է նաև պալմայի յուղ, այսպես ասած։ Իդեպ էլ են ոնց որ գրում մեջը։ Դա պարտադիր է։ Հիմա օրենքը պահանջում է դա գրվի։ Գրածա պալմայի յուղ, ախպեր։ Իսկ դու տեսել ես որ ինչ որ տենց մածնային արտադրանք է, սենց գրածա նման մածունը մեծ արը գրած ու ի փոքր ի էլ որ հերվիս կարդում ես մածուն, բայց մոտիկից նման մածունի։ Ե։
Նման մածունի։ Այսինքն մոտավորապես մածուն է։ Այսինքն գնում ես առնում ես մոտավորապես մածուն, ոչ թե մածուն։ Բայց օրինակ այդտեղ որ կարգավորվում է դա օրենքով, հասկանում ես, օրինակ դա լավ է, որովհետև տես մարդ իրավունք ունի գրի մածուն, պիտի գրի նման մածունի մի քիչ քողարկում է։ Օրինակ մտավորականների վրա էլ եթե այդպես օրենքը լեր, գրածն էր նման մտավորականնի։ Այո։ Շնորհակ եմ, չէ՞։ Արա օրենքը պետք է այդպես լինի, էլի։ Ուրեմն տեսեք, գյուղատնտեսությունը չնայած բոլոր ոլորտները այդպես, ինքը ամբողջապես արժե շղթա է, որ մի կոմի բացակայությունը բերում է այս ամբողջի պարալիզացման կամ վատ աշխատանքի կամ բան, ինքը պետք է համակարգված աշխատի։ Օրինակ տես, հասարակ հիմի ինչ որ բանը կեղծիքի ազդեցությունը ամբողջ ոլորտի վրա, նույնը քաղաքականության մեջ է։ Մեղրը Հայաստանում, հա, մեղրը հայերը, ես պրոբլեմա աշխարում ամենաքիչ մեղր սպառող ազգն են։ Չէ, տարեկան 300 գրամ էլ մի շնչին բաժին չին գնում մեղրի սպառում, այսինքն օրը մի կթալ էլ մի չինացված մեղր չեն գնում, ու մենակ ուտելը, չէ, թխվասների մեջ որ մեղրը օգտագործում, բան այդ ամեն ինչը, այդ օգտագործող մեղրի ցուցանիշը բաժանում են բնակչության թվի վրա, ու 300 գրամ է գալիս։ Ինչն է պատճառը, այն որ դաշտը չի վերահսկվի, հեսա սենց արժե շղթան ասեմ, պատկերացրեք ինչքան բացական հետևանքներ է բերում, այն որ սպառողը ինքը մեղմ ասած իրաշխիք չունի, որ իր գնաց մեղերը խափա, իրան չեն խափելու, ինքը ավտոմատ ենթագիտակցությունը հրաժարվում է մեղր ուտելուց։ Արա, այդ դես որտեղ գիտես շաքարա մեջ է, ես ինքը շաքարա խափած է եւ այլն, կամ որ շատ միտունի հիվանդ են ունենում, եկ էլ զանգում են 100 լավ, մի հատ մեր հայտ ընկերներից մեկին ԱՄՆ-ը ես տեղից մեղր եմ դրեմ ակուր ուղարկել եմ, որ ինքը վստահ ամՆ-ը, ինքը վստահ է, ինքը շաքար ուներ, իրան պետք էր ստեղից ԱՄՆ-ը մեղր եմ իր հետ ուղարկել, որ ուտի, նույնիսկ ինքը այնքան էր վախեցած ԱՄՆ-ի մեղրը չեր ուտում, ու պատկերացրեք շաքարի դիաբետով մարդը, որ ինքը խնդիր ունի, ու ինքը ոչ մի երաշխիք չունի խանութից գնաց մեղրը, լավնա կամ վատնա, ինքը հույսը դնում է իր ծանոթի եւ այն ինչ որ մեկի վրա որ վերցնի, ու այս համատարած կեղծիքի մեջ պլյուս մեղրի ինքնարժեքը Ֆրանսիայում ինձ ասացին, ես չէի հավատում արդեն, $3 չափա, մեր մոտ 5000 դրամից պակաս մեղր չկա, ու այդ մեղրը դու գարանտիա չունես, լավնա թե վատնա, $3 կիլոյի համար, կիլոյի համար ինքնարժեքը մեզ մոտ իրական մեղրի, իրական մեղրի, հա, մեզ մոտ լավագույն պայմաններում, հիմա ասեմ մեղվապանները կարող գլուխից ջարդեն, կարա ինքնարժեք լինի 1000 դրամ լավագույն պայմաններում, այսինքն եթե ճիշտ քանակի, ճիշտ մեղման տանիքներով պայեն եւ այլն, այսինքն իսկական մեղրը կարա մաքսիմում լինի 1000 դրամ ինքնարժեքը, հա, ու կարան իրանք 1500-1600 2000 ծախեն, բայց քանի որ մեղրը Հայաստանում համատարած կեղծվում է, Հայաստանից մեղրը չի արտանում, որովհետև արտասահմանում ավելի էժան է, Ֆրանսիա, Ռուսաստան եւ այլն եւ այլն եւ այլն, Հայաստանում արտադրում են քիչ քանակ մեղր արտադրողներ, իրանք էլ ծախում են շատ թանկ, ժողովուրդը չեն առնում մեղր։ Դրա բացական հետևանքներ, այդ հիվանդություններ, միվանդություններ չաշխատ։ Մեղման տանիքները պակաս են, ծառերը քիչ են փոշոտում բլում, ամբողջ Հայաստանում բերքի քանակը պակասում է։ Պատկերացնու՞մ եք, խոտաբույսերի փոշոտումը տեղի չունենում, նորմալ թրջումների հոսքնա պակասում եւ այլն եւ այլն, այս ամբողջ արժե շղթան էկո համակարգից սկսած է սկսում խաթարվել։ Ինչա պետությունը չի վերահսկե միջև հիմա իր մեղրի արտադրությունը հստակ պատժամիջոցներ կամ գործիքակազմ չի օգտագործել, որ մեղրը որևէ մեկը ռիս չանի խափի, ու երբ որ սպառողը սովորական հասկանա, որ իրա չեն խափում, ինքը սկսելու է շատ մեղր օգտագործել, որտեղ ինքը շատ օգտակար դուրս է։ Դե բայց հիմա սպառողները նաև չգիտեն, որ մածունն են խափում, թթվասերն են։ Մածունը առողջության տես, մեղրը հիմնականը թիրախային խմբի մարդիկ են օգտագործում, շաքարի դիաբետ ունեցող եւ այլն եւ այլն, վտանգավոր այս։ Ես ասեմ, անկեղ մեր տան օրինակ օգտագործում են մածունը, ոչ ենթադրենք պալմայի ուղով մածուն տես, ասենք դատաս ոչ մեկից ոչ մի գրող էլ չի կպնի, բայց մեղրերը ռիսկ է, ու դրա համար մարդ ենթագիտակցություն ինքը չպատկերացնելով հրաժարվում է մեղրից, մեղրի արտադրությունը Հայաստանում պակասում է, ծառերը փոշոտում պակասում է, էկո համակարգը սենց շղթայական Նիկոլը դառնում է վարչապետ։
100% վերջը է դա։ Վերջը է դա։ Հա, իսկ ինչ որ գիտես նաև ինչն է դա հարցին, ասում որ դրա ստուգելու, այսինքն սովորական քաղաքացին ոնց հասկանում եմ դրա սպառողը սովորական ձև չունի, չէ՞, որ այնքը չի կարող։ Չէ, չի կարող։ Գրելուց ոնց հավալա մեղրը կասես ոնց ստուգում, ոնց են ստուգում բաբշե մեղրը։ Դրա լուրջ լաբորատորիա պետք Հայաստանում այդ լաբորատորիաները չկա։ Չէ, օրինակ սովորական մարդ որ դու վերստում ես, ոնց ես իմանում ինքի։ Չկա որ վառես բանանես, չի։ Ես որ ասեմ ոնց եմ իմանում, գծի ծաղա, որ իմ քերին 90-ականներ վերջ ապշիրն ինֆարկտ խփեց, իրան խիստ դիետա նշանակեցին ու ասեցին մեղր էլ պետք է օգտագործես, ինքը մի 10-20 փեթակ, այտենց մեղր էր պահում իր համար մեղր։ Ես քերուս մեղր ուտում էի, ուրիշ ինչ մեղր ուտում էի, եթե համը բանը նման էր քերուս մեղրը, որպես բան էր եկել, որպես չափանի։ Քերուս էտալոն էր քերուս մեղրը, որպես, բայց այս իմ չափանիշը շատ սխալ է, որտեղ մեր գոտիականությունը տարբեր է Ստեփանավանի մեղրը, քան որ այնտեղ ավելի բնությունը խոնավա, միջավայրը խոնավա, ծառերը շատ էին, այնտեղ մեղրը մի քիչ ավելի ջրի է, չորային կլիմայի մեղրը ավելի պնդոտ է։ Ու սենց բազմաթիվ գործոներ կա, ու միչև հիմա, որ այդ հստակ է չափորոշիչը չկա, մենք չենք կարողանում տարանջատել լավ, միայն խոսքի վրա հիմնվելով, այսօր մեղրի արտադրությունը այս վիճակում է։ Ու միայն մեղրի չի, բազմաթիվ… Չէ, ներողություն, կատնամթերքի մասով ինչի է այդքան այդ դեպքում գինը, ինչի է բարձանում, այսինքն գրդոն են անում, խափում են, ինչն է պատճառը։ Օրինակ նույն Մարիանայի ես խեմ բերում Մարիանայի թվասերը, որտեղ բանա բերում 300 դրամից դարձա համարյա 700 թե 800 Մարիանա բերում է փոշի, այս տարի, այս երկու տարի նաև մենք որ ԵԱՏՄ-ը անդամենք, ԵԱՏՄ-ն հստակ էմբարգոներ ունի, որ կազմակերպությունները ԵԱՏՄ-ի ռեստրում գրանցված չեն, իրանք չեն կարողանում ներմուծել այդ ֆիրմաներից, ով գրանցվա մի քիչ կաթի փոշի կամ այդ սերուցքը ինքը թանկա վաճառում։ Դրա հիման վրա մի քիչ բարձրացել է գինը, մի քիչ էլ արդեն իրանք առիթից օգտված, մի հատ էլ ֆենոմեն ասեմ, ուրեմն շուկայի ուսումնասիրություն եմ անում, ուրեմն մի ինչ որ բա, ուրեմն այն ժամանակ աշտարակ կատներ, ոնց որ թելադրողը գինը սովորական պանիր վաճառում էր 1800 դրամ, ու ինքը ուղղակի անիմաստ ոչ կաթի մթերմանքին էր փոխվել, ոչ մի բան բարձրացել։ Ինքը բարձրացրեց 200 դրամով իր պաների գինը, ես մտածում մրցակիցները սա արդից կօգտվեն, բան չէ, մրցակիցները առանց մտածելու ավտոմատ բոլորը 200 դրամ բարձրացրեցին իրաց պաների գինը, առանց պատճառի, առանց ոչ մի բանի, չմտածեցին, որ նույնը տեսեք խանութում ինչ որ այս անասուն օրենքը, չէ, այս ցելոֆանների տոպրակի իբր ոչ մի խանութ չի, սիթիները, զովքերը, ենթադրենք, վճարով են սարքել, սասերը վճարով են սարքել, այն փոքր խանութները, որ հաճախորդին իրենց գրավեն, այդ տոպրակը մեկ այն ժամանակ էլ էին առնում ձերի տալիս էին, հիմա այդ փոքր խանութները, որ գոնե ինչ-որ ձև մրցակցեն նրանց հետ, անվճար չեն տալիս, այդ տոպրակը լիքովրա գին են հաշվում։ Այդ դալական կուլտուրա չկա էլի, այդ ագահությունը, այդ առևտրային սխալ կուլտուրան, այդ թշվառ շուստրությունը, ասեմ թե բիզնես էտիկետի բացակայություն, ասեմ, ինչ բերել է այս վիճակի, մեկ էլ այդ ոչ մասշտաբային մտածելը, այսօրով ապրելը, այսօր կպավ, ինչ կլինի վաղը ջանդամ։ Ես մի անգամ փորձեմ արել մի քանի ոլորտ, հարցրել եմ, ասել եմ որոշակի մարդկանց, ասել եմ կմտնես սրա մեջ, բայց կոնկրետ լուրջ վնաս ես հասցնել բնությանը կամ բանը, հա ասել է ախպեր սանգանում է, ես քիչ անեմ որ։ Այդ անպատասխանատվությունը կա, այդ սոցիալական մտածողության բացակայությունը մեզ բերե հասրել է սրան, ու լուրջ արժե համակարգային մենք խնդիր ունենք, լուրջ այդ արժե համակարգային խնդիրը, բայց ասեմ, այդ ասոցիացիաների պահով այս ախպորս խնդիրները չլինի, ես կարնու ուզում եմ նմանատիպ մի հատ գյուղատնտեսակ ընդենց ասոցիացիա սարքեմ, ու հաստատ ես համոզված եմ էլի ահագին սենց համախմբում կլինի, կոնսոլիդացիա կլինի, դրանով ագին հարցեր կարանք բարձրացնենք ու առաջ մղենք, զուտ վախից կփորձեն չհակարձել կամ չհակադարձել, ու մենք մեր ուզածին կհասնենք։ Մենք պատրաստ ենք օգնել 100%-ով ինչքան պետք է ինֆորմացիոն առումով այդ ասոցիացիան, որտեվ այս քաղաքական այս վիճակը, որ տեսնում եմ, այլ մոտեցումներ է պետք պայքարի,
Թե ներքին, որ որովհետև տեսեք մարդիկ կա։ Տեղական լոկալ բաներ ապրում։ Պետության ձախողումը ասոցացնում է Նիկոլի ձախողման հետ, դա շատ վտանգավոր է։ Որովհետև ինքն էլ իրան ասոցացնում է պետության հետ, է։ Ախր ինքը ու պետությունը, ինքը որ իրան ասոցացնել պետության հետ, մենակ փախնենք։ Գյուղատնտեսության ոլորտում ու արտաքին քաղաքականությունից սկսած Արցախի հարցից սկսած, որ խոսանք, ասենց մի խոսքով այս վիճակը չեր լինի։ Դրա համար մի քանի ֆրոնտով է պետք, որտեղ մենք անընդհատ տես ընդդիմությունը գալիս է նույն դեմքերով, նույն մեթոդով, գալիս է նույն տեղը սայթակում է, իրանք շատ լավ հասկանում են, շատ լավ կարում են այդ մանիպուլացիան օգտագործել, երկու օր առաջ Վազգենին զանգեցի, սեպտեմբերի 10-ից մի հատ օրինակ եմ պատմել միտինգի, ու եթե դա լիներ, եթե դու պատկերացրես ընդդիմության վարկանիշի համար, ինչ մի հատ բացական լուրջ ազդեցություն կբերեր։ Որի մասին է խոսքը շարքեն։ Մեր ընդդիմադիր գործիչներից մեկը պիկապով մտածի, անունիտուր, անունիտուր, չէ, հետ։ Էս իմ ասածը շարքը։ Անունը որ իմանա, երկես կհետա քրես։ Այո, մարդ, բաբշե չէ միտուր, դու ասա։ Դայ, ես լեգիտիմ անուն չտալա։ Սա շարքվելու է իշխանության կողմից, ուզում ես ասա։ Ասա, ոչինչ, իշխանության կողմից ենքան շարքվող բաներ կան։ Ընդդիմադիր գործիչներից մեկը, մի հատ ջայլ տղու պիկապով ամեն ձև հորդորում էր, որ մտնել պիկապով ժողովրդի մեջ։ Ոստիկանները փակել են, ասում են, քշի ոստիկանների վրա, քցի ոստիկանների տակը։ Դա ես իմ աչքով եմ տեսել, ես պատասխանատու եմ, դու պատկերացրու՞մ ես դրա հետևանքը ինչ կարող լիներ։ Չես կարող ասես։ Կարամ ասեմ։ Մի հատ ոստիկան ընկներ ավտոյի տակ, այդ տուն 15 տարի տալու են, ու այս բոլոր այս զնգներով ցույց են տալի, թե ինչ են անում, ոնց են սարքում, բա պատկերացրու՞մ ես խաղաղ ցուցարար մեռներ, ինչ որ մեկի պատճառով, ինչ որ ցուցարար։ Դե վստահաբար մի խոսքով, տես բաներ։ Հա, մենք գիտես ինչա, մենք ունենք թազա ռուբրիկա, որը որում մենք խորհուրդ ենք տալիս ֆիլմեր, գրքեր, կոմասով իհարկե հաշվի առնելով քո սերը կինոյի հանդեպ դա եւս կլինի, բայց ինձ սենց միտք եկավ, քանի որ նախորդ անգամվանից մեզ շատ գրում են, որ ախպեր, այս մթերքը բան ավելի լավ կլինի միջև կինոն անցնելը, առանցին վերցրած կատեգորիաներում դու խորհուրդ տաս, որ ապրանքանիշից օգտվեն, քանի որ կամ որից չօգտվեն գոնե։ Ես չէ, որ քերեկները սուտ կլինի, որ որևէ ֆիրմայի չգովազդեմ, մյուսին բան չանա։ Հա։ Չէ, դու քանի որ նայ, քանի որ դու անկախ ես, չէ՞։ Չէ, բայց իսկ կարևոր է, չէ՞։ Նայ, մենք էլ փող չենք ստանում որևէ ինչ որ բանից, մարդիկ մեզ վստահում են, օրինակ։ Մարդիկ ինձ ու Նարեկին վստահում են, որտեղ գիտեն, մենք ինչ որ մեկի կողմից ուղարկված չեն, քեզ էլ են վստահում, նաև ես սոցցանցերում գիտեմ, որովհետև գիտեմ, որ անհնար է քեզ գա ինչ որ մեկը փոխտա, ու ասի ախպերս, ասա որ իմ ապրանքը ամենալավն է, իմ մեղրը ամենալավն է, կամ իմ բանի մեջ կատնամ փոշի չկա, այսի միջ։ Դրա համար մարդիկ քեզ վստահում են։ Հիմա լավ, գոնե մի 3 կատեգորիա, որում դու կարաս ազատ լինես, ասելու մի բրենդ մի ասա, ասա 2-3 բրենդ ասա, որ մեկի օգտակում, որ մարդիկ իմանան, ախպեր, նենց վախնալու բաներ ես պատմում, այն մարդը դու գնում ես սուպերմարկետ, աշկի առաջ տենում այդ սաղմածնի, որ ես տեսեք, այդ ինչ ասում եմ, ինքը ակնայտ կա, միջև իմ ասել իրանք չեն նկատել։ Հիմա իրանք նկատում են, այն ժամանակ բանային մթերք չեն տեսել, չեն նկատել, ուղղակի գնաց։ Լավ, կներես, արի ուրիշ ձև անենք, ուրեմն ոչ թե ռեկոմենդացիա տանք, այ իմանանք դու որից ես օգտվում։ Որից որ դու օգտվում ես, ու կարթը դիտի, չգիտենք, լավնա, վատնա, բայց մարդիկ իմանան, որ դու որ օգտվում ես, կիմանան։ Ասեմ քեզ մի բան, ես Վազգենի ասածը ասենց ավելի բանով շարունակեմ։ Ես օրին մենք ինչ որ պահի քննարկում էինք ու միջև հիմա քննարկում ենք օրինակ գովազդների գովազդ ունենալու բանը, հա, հնարավորությունը, որը ոնց որ թե դեմ չենք գնում ենք այդ ճանապարհով, բայց ես կյանքիս մեջ չեմ պատկերացնում, որ ես կարամ օրինակի համար երբևէ որևէ վատ ապրանք գովազդեմ։ Զուտ դրա համար օրինակ պատրաստ եմ ես գովազդ տալու։ Ու այդ առումով իրոք էլի մեր մոտ հանգիստ կարելի է խոսալ, ու նաև դու որպես մարդ, որը արի սկսենք կատնամթերքին։ Նայել է իրան այդ առաջին հետաքրքիր կատնամթերքին։ Հա, դու օրինակ որ գնում ես, մամատ օրինակ քեզ զանգ, դու շատ ես հիշատակում մամայիդ, հա։ Բայց ցիծա։ Չես օգտագործում կատնամթերք։ Չի օգտագործում, հա։ Ուրասելա կովը միջև աշկից դեմը չկտեն, չեմ խմելու, այդ ալնելու։ Կովը քաղից։ Մեր հարևանի կով ունի, որը մեզ կաթաբեր, մենք մածուն կյանքում չեն կարում, մենք մածուն մեր տանը մերում ենք, մաման սարկում է, պարտադիր։ Իսկ եթե չլիներ այդ հնարավորությունը։ Եթե չլիներ այդ հնարավորությունը, չգիտեմ, որովհետև ինչքան առել եմ այդ մածուններից խանութների, համը իմ դուրը չի գալի, ես կրախմալի համ եմ առնում, կրախմալը հայերեն ոնց էր, օսլա։ Օսլայի համ եմ առնում այդ մածուններից, ինձ թվում է մեր մածունների մեջ օսլա են գցում, որ արհեստական պնդություն ապահովեն։ Ես դրա համար
ուտում եմ միայն տնական մածուն, թթվասեր հիմնականում գնում եմ Մարիլայից, Մարիլայինն եմ շատ հավանում, լավն է, ոնց էր, կաթենի էր մյուսը, Մարիլայի թթվասերն շատ եմ հավանում, դուրս շատ է գալի, կաթենին էր կարծեմ, թե չէ, Բոնիլատ եմ օգտագործում, կատեգորիկ չեմ առնում, որտեվ ես գտնում եմ 1200 դրամ, 10 մատս կտրեն, ես չեմ առնի որևէ ֆիրմայի պաստերիզացված կատ, գնում եմ գյուղից, Եղվարդից կամ ծանոթներ կան, բերում են, խորդ կտամ գյուղացին, պանիր կատեգորիկ ժողովուրդ, ոչ մի դեպքում չգնեք տնական պանիր, որովհետև Հայաստանում ահավոր չափով տարածված է բրոցիլոս հիվանդությունը, իսկ բրոցիլոսը երբ որ անցնում է մարդուն, մարդը ամբողջ կյանքը չի բուժվում այդ հիվանդությունից, ինքը հոդացավեր է ունենում եւ այլն եւ այլն, իսկ որ քանի որ պանիրը հիմնականում ստանում են հում կաթից, բրոցիլոսով վարակվելու հավանականությունը բավականին բարձր է, դուք գնեք, ես հիմնական չանախ պանիրը աշխատում եմ ամասիայից գնեմ, ամասիա կատները, ամասիա մտենց մերկ ու իրեք ֆիրմա կա, իսկ այցի կամ ոչխարի պանիր, դրանք ոնց տարբանանենք, ես ընդհանրապես ոչխարի պանիր չեմ օգտագործում, այցի պանիր էլ դրսից, ու հիմնականը պարսկա, ես սիրում եմ օրինակ, բայց կա չէ ֆիրմինի որ պարսկաստանից բերում եմ, ֆանտաստիկ է, դե հա քով ունի քո հնարավորությունը, իսկ այն բան ի՞նչ կասես, այն գորբլուկա է մի հատ, արա գորբլուկա չէ, հայերին կա, արա չես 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 որը դու էլ գիտեիր դրա, ես սանի ասում եմ արդեմ, ես չես ես գորբլուկա է, արա մի աշխատում դորբլու եմ մազգալիս, պենք է տերամ կորան, ու պրիտեմ սխապուտ բանով է դրաց այչ է, գորբլու ու գորն ատես նկարը, ես բավ հետի ես որ տերնայմ, ոնց կաղա չնկարի, նեջում չտերնայմ, նորջ ես ես պանիր, հայկը կամ ոչ մի ֆիրմայում չեմ ավարում, իրանք չեն կարում այդ տեխնոլոգիան ստանան, չեն կարում այդ, դաժե գորբլուն, հա գորբլուն առաջ անգամ եմ լսել, մի խոսքով պանիրային արտադրանք, այս ավելի ճիշտ պանիր, որ առնում եք, ուշադրություն դարձրեք, որ գրած լինի պարտադիր պանիր, ոչ թե պանիրային արտադրանք, բայց կարան խափեն չգրեն, օրինակ պանիր գրած լինի, բայց արդեն ՍԱՏՄ-ի խնդիրն է ու պետական վերահսկողության խնդիրը, ես չեմ կարող, մասամթերքը ամենահետաքրքիր, ահա գնաց, դա կարևոր է, ուրեմն ես կատեգորիկ, իմ համար մարդիկ բաժանում են 3 տիպի, ճշտախոսներ, ստախոսներ, քաղաքագործիչներ, գումի մսավաճառներ, շուտ ես այդքան մսից հասկանում եմ, այդքան դեպքեր կարող եմ պատմել, երբ որ գնացել եմ, գումը խսուտ է պաստորեն, լավ տեղ չի, ես ես ոնց են խափում, մի անգամ ուզում էի գարի վանից, ենթամթերքից խորոված արկեի, գնացել եմ գումի շուկայի հետ, դիմաց այդ մսի պասաժները, գարի ենթամթերք այդ փորը մորն է, հայ երևի, բան ասիր թոք եւ այլն, ասում եմ ինձ գարի ենթամթերք դուր, ասում եմ առ ախպերս, ասում եմ ախպերս ի խոզի է, ասում եմ երեխուս արև խոզիչ, ասում եմ ընկեր բան մի արա էլի, ասում եմ սա խոզի է, որ նորից երթվեց, ասում եմ դե փայծախը ցույց տուր էլի, ասում բա փայծախն ուր է, փայծախը խոզին է երկար է, գարին է սենց կլորավուն էլի, սենց մի քիչ օվալա ձև է, ասում ախպեր երեխես հիվանդ էր, միզելու խնդիր ուներ, տվել եք երելա, որ չմիզի, դրա համար պայծախը չկա, ուրեմն ես վստա համոզված եմ, ես երբ շատ է եղել տեսել եմ, որ ձյումիս է, դրանց հետո էլ քանի անգամ ՍԱՏՄ-ն է բռնել, տարբեր տեսչական մարմիններ բռնել, հա տավարի մսի տեղ վաճառում են, քանի անգամ, մի անգամ չի եղել, բայց առնողն է չի հասկանում, ուրեմն գարի միսը, ուրեմն ոչխարի միսը բերում են, մտցնում են ջրի մեջ, մի քիչ երկար մնում է, մսի գույնը բացվում է, բաց գույնի մսով, իրանք վաճառում են ոչխարի միսը, գունային տարբերություն, հա, իհարկե, ոչխարինը ավելի մուգ է, ուղղակի պիտի նայես այս կողի մատերի, կողի մատերը ոչխարինը հաստա, ես դրա համար երբեք գումից չեմ գնում միս, ես գնում եմ հիմնականում
խանութներից հիմնականը Եղվարդում ավելի էժան է, դրա համար հիմնական մեր մսի պասաժներից եմ գնում Եղվարդի, Երևանից էլ եմ շատ գնում, եկ էլ Նորագավիթի, Գարի Միսը Նորագավիթի եզդիներից կամ այս Ջրվեժի կողմը եւ Թբիլիսյանը, որ բարձրանում ես, այդ մսերը լավ։ Հարկներս մի վարկյան, ժողովուրդ ինչա կատարում ես մեկնաբանություններում, այս Կայ 4-ից տեղեկություններ, մի հատ կարա կնայք։ Ինչի մասին, հա։ 4-ից անհասկանալի տեղեկություններ են մարդիկ գրում։ Ինչ։ Ինչ որ մենք։ Համ ուզում կկնեմ անկեղծ ասած, բայց։ Այո, մենք թե ոնց։ Շիշոր ռազմական գործողությունների եւ այլնի։ Մի հոգի չի, չէ, մի քանի հոգի արդեն գրում, դրա համար եմ ասում։ Մենք մի պահ ընդհատվենք, մենք հասկանանք, էլի, որտեղ մի 4-ից բան մեր մոտ չի։ Ընդհատվելու բան չկա, կարելի է ասենք, որ նայեն մի հատ հասկանան, որտեղ հա, ես էլ զարմացա, ինչ որ։ Ինչո՞ւ նայեք, ժորտ, մի հոգի չէ, մի 3-4 հոգի է գրում։ Հիմնականում բանակի օրվա վերաբերյալ ինչ-որ բաներ տենց լինում, դրա համար եմ մտածում, ցանցում եթե կա տենց ռուսական ալիքներով, նայեք, էլի խնդրում, լավ, մենք ամեն դեպքում շարունակենք, որտեղ ես չգիտեմ սա որքան հավաստի, բայց ես ՄՄՍ-ի հասել եմ, ուրեմն սա մթերքին ասանք, կանաչեղենից ես այդ առումով մենք հայրս ամենախոցելի խումբն ենք Կանաչեղենի Կանաչեղենը հա ես հիմնականը առնում եմ ջերմատնային տնտեսություններում աճացող կանաչեղեն ամառը իմ ծանոթներից որտեվ մի հատ հասարակ օրինակ բերեմ Պիպոյան Դավիթին լավ է ճանաչում շատ լավ հա Պիպոյան Դավիթը մեր շատ լավ ընկերն է Արտաշատից վերցել են կանաչի սովորական կանաչի լաբորատոր փորձակրության են ենթարկել եւ ծծումբը թույլատրել նորմը գերազանցել մի քանի անգամ ուսումնասիրություն էին արել, բանից պարզվում էր, որ այդ շրջանում մարդիկ կոյուղու ջրով են ջրում իրանց այգիները եւ այդ ամբողջ միզաթթու։ Ինչ ջերմատնայինը, տեսեք, մի հատ թյուր կարծիք հա, որ ասում է ջերմոցի տես բարբորային, ասեմ, ջերմոցի պտուղ բանջարեղենը քիմիա եւ այլն, բայց իրականում ջերմոցի, քանի որ ջերմատներում աշխատում են հիմնականում մասնագետներ, իրենք գիտեն ինչքան պեստիցիդներ, ինչքան պարտանյութ եւ այլն տան, իրենք թույլատրել նորմեր այդքան չեն խախտում, ինչքան որ արտադրական նշանակությամբ աճեցնող գյուղացիները, որ ինչ որ մեկը լիտրան է շատ տալիս, ինչ որ մեկը բաննա տալիս, ձմերուկ գնելուց երբեք առաջի հասած հայկական ձմերուկը չգնեք։ Թողեք, երբ որ սկսում արդեն տարածվել, նոր գնեք, որովհետև արհեստական ձևով են փորձում անել, քանի որ սկզբում 150-200 դրամ է ձմերուկի կիլոգրամը, եւ դրա մեջ այնքան շատ նիտրատներ կան, որովհետեւ իրանք շատ սիլիտրային տալի շատ ջրում են եւ այլն եւ այլն, որ ինքը շուտ հասունան, շուտ մեծանա, մցնեն շուտ։ Արագի մեջ փող բռնեն։ Արագի մեջ մեծ գումարներ աշխատեն։ Դա մեծ ռիսկ է իրանից պարունակում, մի գնեք սեզոնի սկզբից մերուկ կամ գոնե գնեք պարսկականը բայց պարսկականի այդ առաջինները տենց խնդիր չունեն հա պարսկականը առաջինը չէ երբ որ փետրվարից ձմերուկ ունեն մի լավ վերում են չէ տենց առաջինը հա իրանք փետրվարից իրանք բանդարաբասի կողմերը արդեն փետրվարի վերջին ձմերուկը կա ու տենց մեր մոտ բերում են մայիսից մայիսի վերջերից այդքան խնդիր չի առաջանում ինչքան մնացածը այլ ինչ մնաց զավարեղեն հիմնականը աղորիկին են բերում Ինչը? Աղորիկ ֆիրմայից աղորիկ արվում, հա, մարանիկ էլ եմ արվում։ Մարանիկը նորմալ է, չէ՞, բայց։ Հա։ Էլ ինչ մնաց։ Դե ինչ իմանամ, էլ ինչ ես օգտագործում ասա։ Մեղրը քերուս մեղրը։ Մեղրը իմացա։ Մեղրը իմացա։ Ուրեմն, մի հատ լուսավոր աղջիկ կա TikTok-ում, իրան հետևում եմ, Մարիաննա է անունը, ինքը շատ լավ մեղրը արտադրում, հա։ մեղուներ ունի ու ինքը TikTok-ով անթացույց է տալի ոնց է խնամում այդ մեղուներին, ոնց է մեղրակամը շատ սիրուն է ներկայացնում, շատ հետաքրքիր կոնտենտ է սարքե ու Մարիաննայի մեղրն էլ է լավ, Տաբակյան Ջորջինը, հա, Հայաստանում այն որ օրգանիկ գյուղատնտեսությունից էլի խոսամ, որ ասես հարամված։ Ինչա վիճակը։ Կատաստրոֆա է օրգանիկ գյուղատնտեսության վիճակը, զուտ են պատճառը, որովհետև հենց օրգանիկ գյուղատնտեսությունը Հայաստանում փորձեց զարգանալ, ով չալարեց իր ապրոդուկտի վրա, գրում էր օրգանիկ կամ էկո։ Դա հիշում եմ, ամենտա գրում են, հա։ Ու դա բերեց, քանի որ էլի պետական նորմալ վերահսկողություն տեղի չունեցավ, նորմալ միջամտություն չունեցավ եւ
իսկական օրգանիկ արտադրողն, իսկ օրգանիկ արտադրությունը բավական ծախսատար ու բավական տանջալից գործ, որովհետև 2-3 տարի դու դիմում ես սերտիֆիկացման, այդ ամբողջ ստանդարտները պահում ես եւ այլն եւ այլն, 3 տարի հետո սերտիֆիկատը ստանում ես, այդ մակնշու համանում ես, որ քոն էկոլոգիապես մակնում եք, դու ես մի դմբլդող կները կարտայությունս, իշխի կները կը բծրել է պերսոնաժներից է դմբլդող մոխը, էկո էլ էկո չիպս, էլ էկո կարտոշկի ժարիտ, էլ էկո կաշի, էլ էկո գրողուցավ, ամեն ինչ, ու մեր մոտ օրգանիկ գյուղատնտեսությունը սենց ամբողջությամբ սենց դարավ երերուն, միայն գրանտի հաշվին, սենց մի կերպ գոյատևող բան, իսկ օրգանիկ գյուղատնտեսությունը լուրջ ամբողջ Եվրոպայում հիմնված է օրգանիկ գյուղատնտեսության վրա այս պահին, ու օրգանիկ գյուղմթերքները հիմա մնացել են շատ թե քիչ մեղր արտադրողները օրգանիկ, Տաբակյան Ջորջն է, Հաթերքն է։ Ջորջ Տաբակյանը արտադրում է ինչ? Օրգանիկ մեղր։ Հա։ Մենակ մեղր, հա։ Մենակ մեղր է Տաբակյան Ջորջինը։ Բանը։ Էլի մի քանի ընկերություն, Սարեր կարծեմ, Սարեր.am-եր։ Ու իրանց մեղրը, որ հաստատ ու ստուգված լաբորատոր փորձակնություն անցած դրսում այդ մեղրներն են, մնացած օրգանիկ պրոդուկտ համարյա Հայաստանում կարելի ասել չկա։ Բայց գրածները ամեն ինչի վրա ճպսնում են, չէ՞։ Ամեն ինչի վրա ճպսում են, դրա դեմ ահագին պայքարել եմ նույնիսկ։ Իսկ Երեմյանների բան արտադրանքը այդ առումով լավն է, բայց ես չեմ օգտագործել։ Լավն է, ու շատ մարդկանց գրպանի հասու չի, որովհետև իրանք իրանց ֆերմանա, իրանց արտադրությունը ամբողջական սենց իրանց փակ բրենդինգով բանով, բրենդինգով, հա։ Ու ես չեմ ուզում սենց պնդել, որովհետև գինը բավականին բարձր է, ոնց որ high level։ Այսինքն, բայց էլի արդարացված է դա, թե չէ, անկեղծ էլի։ Ես չեմ ուզում խոսամ, բիզնես են անում, թող իրենց բիզնեսն անեն, հետո վերջում սպառողն է որոշում։ Այդ գնի, այսպես ասած, արդարացված լինելը վերջում սպառողն է որոշում, դա արդարացված է թե չէ։ Երբ որ ինքը շուկայից դուս մեղվի, ուրեմն արդարացված չի, եթե մնա շուկայում, ուրեմն արդարացված է։ Հա, կատաստրոֆա բանցն։ Հա, հասկանալի։ Որտեվ էս Հայաստանում չարդարացված են կամ բանկը։ Օրինակ իմ համար ցանկացած կաթի գին 1200 դրամ չարդարացված գինը։ Չկա տենց կաթ, որը արդարացված է։ Հա։ Չկա, ես չեմ ընդունում։ Չի կարելի։ Հարամությունը հասկանում եմ։ Բանա, անրաժ։ Բայց իրոք հարամությունը։ Ու պիտոն փոշիով են, չէ՞, մի մասն է ստանում։ Դե հա, ամեն տարբերակ կա, Հայաստանը մուխլյոժ շատ քիչ ոլորտներ կա, որ մի կերպ ապում են։ Երջիկի արտադրության մեջ ես կասեմ կզարմանաք, Միրատորգից եմ օգտվում։ Լուրջ, այսինքն Միրատորգին ավելի վստահ էլի է դարձնաբար։ Միրատորգից եմ օգտվում հայկական մնացած։ Այդ հիշում եմ միանգամից պատմել, որ որտեղից էիր բերել այդ մի 10 կիլո։ Հա, բանը, Մոսկվա։ Գնացել էր Մոսկվա, տեսել էր ընդեյժոն այդ ռուբլու կուրսով բանով, այդ թվաբանությունը, էլի, եթե 4 կիլո երջիկ էր բերել։ Մարդը գյուղատնտես բիզնես մտածելակերպ։ Միանգամից շատ էսել, էլի, 10 կիլոյի մեջ մի 100 քանի դոլար ռեկանում։ Այսինքն Միրատորգը ավելի նախ ընտրել է մեր տեղականներից։ Հա, այս պայն, հա, որովհետև, չգիտեմ, տեսեք, իմ իտալացի կլիենտները, որ եկան Հայաստան, մեր երջիկ, նայեք, եթե դուք փորձեք հայկական երջիկ եւ արտասահմանյան երջիկներ, մեր երջիկների համերը, համեմունքները ահա որ շատ է, չէ՞, ավելի աղի, ավելի կծույ, ավելի եւ այլն։ Ինչի համար միշտ հիշեք, եթե երջիկի մեջ համեմունքները ավելի շատ է, դա նշանակում է երջիկի իրական համը իրանք փորձում են թաքցնել։ Փակում են, հա։ Փակում են։ Օրինակ բելարուսականը շատ ավելի քիչ է, անալի բան sense։ Օրինակ իտալական սալյամին որ ուտում ես, դու կոնկրետ խոզի համնել ես զգում, ճարպի համնել ես զգում, հայկական սալյամին զգում ես sense աղի է, յուղը sense ինչ որ բան ես զգում, աղը մի քիչ շատ, պղպեղը մի քիչ շատ, այլ համեմունքները մի քիչ շատ, դա համը թաքցնելու համար է։ Նույնիսկ իտալացիներն ասում են, ապխտած որևէ բանի համ թաքցնելու համար նաև ապխտում են։ Ապխտացնել, ապխտման պրոցեսը համը թաքցնելու համար է։ Օրինակ իրանք իրանց պրոշուտոն սպանը չեն ապխտում։ Այն օրը պրոշուտոյի բան էր, չէ՝ դրել գործը։ Օրը տեսնում ես Հայաստանում էս ինֆիլ Հայաստանում պրոշուտոյի կարտ։ Ինչ եմ ասում։ Ինքդեն էս դեմքով էլ այդ նկարը կողը պարտ կանած։ Ես ասի հետա վсё, մել էս են վերել։ Մեկ է տակ հենց առաջի կոմենտը է դրել։ Ես էլ հարցրել եմ։ Առաջի կոմենտն է դրել էս Հայաստանում, գրել չէ, հա, ինչ Հայաստան է ասի դելավ է դա։ Ու դրա համար երշիկ եղենից աշխատում եմ քիչ օգտվեմ, համունքներ
Էլի հիմնականը այս մեր արևելյան խանութները Հայաստանը որ կան Հալեբ բան իրանցից եմ օգտվում։ Բայց մեկ էլ ես տունը հաց եմ թխում։ Այն հացը մենք ենք թխում։ Լուրջ թխում ես դու կդա գրեք։ Հա մենք տունը դու արդեն ի՞նչ քան ժամանակ է։ Շատ վաղ։ Այս հաճելի process է։ Օբերը դա բանը դրել ենք այդ ապարատը դրել ենք շուտ հələ մի 3-4 տարի առաջ։ Մի բա առել ենք չենք օգտագործում միշտ ալարում ենք։ Մենք է ունենք չենք օգտագործում։ Հետո ապր, չէ, հետո շատ հարմար ենք։ Նախ այդ հոտի տակ որ զարտում է, այդպես առավոտ է տունը, տունը այդ հոտն անգնում, շատ հավես է։ Հետո նախ գիտես ինչից է ինքը, չգիտեմ, կինս ամենօր սարքում, ու ամենօր չէ, ինքը մեծ է, մենք մեծ ընտանիք չենք, հերիքում, այսինքն մի հատ որ սարքում ես, մի օրն ենք հլա օգտագործում։ Շատ հավես, մեծ, sense բանը լավ, դու գիտես ինչ ա մեջը։ Ոչ սովածանն, սովածածը։ Արա, ոչ հարթի հետ խոսելու խնդրը էտ է, այս ժամերին բերում ենք ասած, այս բաներ ենք խոսում։ Ես հա նայում ժամին են master class-ը երբա փակում, երկուսին դնամ կհասցնեմ թեմա։ Դու դրա համար ես ցկում, արագ, հա։ Չէ, չէ, բայց դե իսկ այնց ախորժակա, բացի մայս հստայ մեր մեր ընկերներն էլ արդեն որ պարկել էին նայենքն էին, այս մարդկա հելավ հիմա խալեդինիկի մոտ, բան ես ունեմ հաց ու պանիր ուտեմ լավ հավեսով հիմա ունենց անով հաց չէ այս ուտում տուն հաց եմ ուտում միշտ հա իմ մոտ հա դրա համար եմ շողացել ես ուրեմն լավ ուտում բայց ես ուրեմն հաց չի լավաճում եմ դերսս ես քո սրտի հերցից ա որ դու չես չանա բարալի շուտ եթե բանա վերջացնենք բայց մի բան էլ ասեմ նոր էլի կինո էլ հələ կինո մտածի կինո դի ասես այսօր բանակի արդեն բանակի օրն ա այո այսօր բանակի օրն ա ես միջև 2020 թիվը մի շնորհավորում եմ բոլոր զինվորների տոնը, ես էլ Պայստազորի սպա եմ։ 20 թվից հետո ես որոշակի առանձնացումներ եմ անում։ Շատ լավ է։ Ես հեսա սենց օրը իմ ախպերը Պայստազորի փոխնդապետա կյանքի համար, չեմ ասում կյանքի մավան։ Կյանքի համար լուրջ պայքար եմ մղում։ Իմ համար սպաները հիմի բաժանում են երկու մասի։ Մեկը ռեստորանում կենցաղային վեճի վրա պատերազմից հետո ճղճին պատճառով ինչ որ մեկին գնդա կարող, մյուսը հիվանդանոցում դաժը ծանր պարկած ապարատ վերանորոգող ինչ որ գոնե իր պետությանը օգուտ տվող։ Ուրեմն ես շնորհավորում եմ բոլոր այն սպաներին, զինվորներին, ովքեր ես պետությանը պետության կայացման մեջ ունեն մեծ ավանդ ու շարունակում են ունենալ։ Ուրեմն ախպերս է Շուշի դեպքի հետ կապված մի անգամ մի հատ բան պատմեց։ Լավ չեմ կարում։ Ուրեմն չգիտեմ ինչքանով կստացվի, ասում է նոյեմբերի 7-ն էր գիշերը։ Իմ ախպերը տեխնիկայի մասնագետ է, պատերազմը հենց սկսել է, առաջորդից գնացել է Ստեփանակերտի զորամասում իր թիմով դրոնների հարվածի տակ, այդ զորամասում մոտ 70 զոհեն տվել իրանք, առավոտի ծիրիկուն խփած տեխնիկաները վերանորոգել են, ուղարկել են ճակատ, 70 քանի խփած տեխնիկա, առանց քնել, առանց դաթար, առանց բան, դրոնի հարվածներին չնայելով, ավիա հարվածներին չնայելով, մի խոսքով ես եթե ինքը պարկած չլներ, չէի պատմի, ես հենց այդ կարգի զինվորներ ու ես ուզում եմ ասեմ, որ ես ամեն բացական մեջ մենք սենց լուսավոր տղերք ունենք։ Ասումա գիշեր երկուսներ զանգեցին, ասացին շուտ պտի բարձրանանք Շուշի, մեր հետևակի մարտական մեքենաներ կան, խնդիր ունեն, էլ չեն կրակում։ Ասումա ասացի, բա պատասխանատուներն ուրեն, ասումա չկան, փախել են։ Ի խոսքով, ասում մնացել են ցածր սպայական կազմու զինվորները, ասում բարձրացա, ասում դե ամեն ինչ պետք է անենք, 10 հատ BMP է, ասում առաջի BMP-ի զինվորներն եկան, ասում նայում եմ աշկերներին, սենց կայծ է թալում, սենց, բան, պարոն փոխգնդապետ, սարքի, սարքեցում ենք մեր ախպերները մեզ են սպասում։ Նոյեմբերի 7-ին։ Հա։ Ասումա առաջինը սարկեցի, ասումա լի չսարկած նստում են ուղիղ գնում են Շուշի, ասումա որ ասումա իրանց դավաճանված ախպերներին մենակ չթողեն։
Ասմա երրորդ թե չորրորդ բեմպեն էր, ասմա այդ հետ հրման մեխանիզմը փչացել էր, այդ տղերքը այդքան կրակելուց, ասմա 4-5000 բան են կրակե, ասմա ամբողջ գազերը լցվել էր մեջը, այդ երեխի կթունավորվել էին, ասմա որ բացեցինք, ասմա իրանք չեն կարում դուրս գային, իրանք սենց թուլացած, ասմա հանեցինք դրել ենք, ասմա իրանք սենց պարկել են պոլին, ասմա մենք այդ բան ենք սարքում, ասմա սարքում ենք, ասմա ենք ուրիշ սաստավ, ասմա այդ տղերքը սենց սողալով, հելում են, որ գնան շարունակեն կռիվը, հա, այսինքն այդ են բանակներ, ասմա մենք այդպես լուսավոր տղերք ունենք իրանց լեցենանտներով, այդ դավաճանը տղերքի տոնն եմ շնորհավոր. Որ մինչև վերջ իրանք մոտ առանց չափազանց անցնելու 2000-ից ավելի թուրք են խփել, այդ 10 բեմպեով իրանց լեցենանտի հետ, իրանք այսօր իրանց մասին ոչ խոսում են, ոչ գիտեն, ոչ էլ կիմանան, վաղ մի սուր այդ տղերքից մեկը սովորական կավա տաքսու վարորդ է, մեկը ինչ-որ օբյեկտում ինչ-որ աշխատող է, մեզ այս տղերքն են պետք, մենք սենց մարդիկ ունենք ու սենց բաների, հակասությունների մեջ ենք, էլի սենց այն շատ լավի ու շատ վատի, այդ բալանսը չի դսվում, շատ, շատ գերհուզական է, ես ասեմ այդ Հարութ այդ պատմածը քո համար ավելի զգայուն է, կոնկրետ աղբորդ մասնակցության մասով ու այդ իր ապրածի նախառողջություն աղբորդ, ասեմ ես այս ընթացքում համընդհատ քո էջին այդ մասով նայում էի ու ինձ, ես վստահ եմ ամեն ինչ լավ ալնելու ու նաև վստահ եմ, որ մեր բանակն է ինչ-որ պահի նորից հետ գալու այն վիճակին, որում կար մինչև այս տականքների, այս դավաճան հայրենավաճառների իշխանության գալը, ես ամեն օր, ես ամեն տարի, ես օրը վերջին ժամանակներում ավելի շատ, բայց նախկինում ևս հնարավորության սահմաններում փորձում էի բանակի մեջ ներդրում ունեցող մարդկանց շնորհավորել անձնական բանով, ոչ թե հրապարակային, ու այս վերջի տարիներին անկեղծ ասեմ, ես չգիտեմ ոնց շնորհավորեմ, ես չգիտեմ այն մարդկանց, որոնք հիմնադիր են, որոնց ես շատ հարգում եմ, որոնք մեծ համագ ունեն բանակի մեջ, ոնց շնորհավորեմ, որ այդ շնորհավորանքը տերին լինի, այդ շնորհավորանքը լինի իմաստ ունեցող, անկեղծ իմ համար էլ է շատ բարդ, շատ բարդ է, որտեվ ես իմ տեսած բանակը, անձամբ տեսած բանակը, լսած, պատկերացրած բանակը լրիվ ուրիշ է եղել ու այսօր մենք այդ փլատակների վրա ենք ցավոք սրտի, շատ ցավոք սրտի, բայց հույս ունեմ, որ այդ տղերքի նման, որոնք այդ BMP-ից դուրս էին եկել ու այդ սողալով գնում էին հետ մեջը մտնելու, այդ պրինցիպիալ ու այդ տեսակի հայրենասիրությունը առանց խոսքի գործով ցույց տվող մարդկանց օգնությամբ վաղը մյուս օրը կարողանալու ենք այս տականքներին մաքրելուց, երկիրը ներքին թշնամուց մաքրելուց հետո որևէ ձևով վերականգնելու հույս ունենանք մեր բանակը, ու վստահ եմ լնելու է, գիտես, ես այդ պատմությունները որ լսում եմ, թե ոնց է էլի, ոնց է վերակառուցվել, ոնց է բավական ստեղծվել, ոչ մի բանից է այդ եղել էլի, ու այդ նվիրյալների շնորհիվ, իհարկե այն նվիրյալների, որոնք այդ քո ասած ռեստորաններում տարբեր տեղերում կայֆերի մեջ չեն եղել, չնայած դու ինչ-որ ուրիշ կոնկրետ դեպքի մասին էիր ասում, բայց մինչև այդ էլ կար ու շատ էին էլի այդ ռեստորանային փորով գեներալները, որոնք որ համահանեցին շատ, հույս ունենանք, որ կգա մի օր, որ կկարողանանք առանց ցավի, այլ են նույն հպարտությամբ, ոնց որ մինչև էս կար, շնորհավորել մեր բանակի օրը ու մինչև այդ պետությունը թաղված չի լինի։ Ազգեն, կներես էմոցիոնալ զեղում էր, ինչ պիտի արսեի, կինո, գիրք։ Հա, հա, արի, թուլ դու ես էլ, գիտես, ես էլ էի, փորձենք ամեն դեպքում, կյանքը շարունակվում է, ես մաղթվում առողջություն քո եղբորը, մենք իսկապես Նարեկի հետ անկեղծ ասում ենք, ինչ ասում ենք, գալիս ինձ հարցում, ասում ենք զանգի էլի, առաս մեր աղբեր էսա զանգելու է, մեկա բան ունենք խոսել, բան չէ, ասում ենք զանգի մեր դիմացի աղբերը ոնց Հարութի, առանց չափազանցնելու անհանգստանում ենք շատ ու շատ ուրախ եմ, որ արդեն կայուն է վիճակը, ոնց դու ասեցիր, մերիք ոտյակ անգնե, քայլելա, առողջությունը մաղթում ու
Ամեն դեպքում բանակի հարցերին մենք կանրադառնանք շատ կարծում եմ, որովհետև սենց վիճակով այս երկիրը ոնց մենք այսքան խոսեցինք այսօր քո գյուղատնտեսության մասին, վստահաբար մեր բանակն էլ այնքան ներուժ ունեցել ու այնքան ամեն ինչ տարբեր ժամանակներում, տարբեր մարդկանց կոմից, բայց հատկապես սրանց այս ապաշնորների կոմից այն աստիճանի է հասցվել, որ չգիտես այս տոնը ոնց շնորհավոր ես, որ մարդիկ չասեն ախպեր, ասենք ինչն է շնորհավորում, էլի, բայց առանձին վերցրած մարդկանց, հազարավոր մարդկանց, ովքեր թե 90-ականներին մեծագույն ավանդ են ունեցել մեր հաղթանակում ու թե այս պատերազմի ժամանակ, քառորդյա պատերազմի ժամանակ, տարբեր դրվագներում առանձին վերցրած տղեկ հենց ավանդ ունեն, որ իրենց համար ամեն դեպքում սա մեծ տոնա, շնորհավորում եմ բոլոր այդ տղերքին, ես հույս ունեմ, որ կգա այն տարին, որ մենք առանց այս վերապահումների կկարողանանք խոսալ սրա մասին ու ոչ թե սենց տոնայնության մեջ, այլ չգիտեմ, մի հատ շամպայն կբերենք ու այդ տրամադրություններում կշնորհավորենք։ Գալու է օրը, բրատ, խոսանք։ Տոնը տրաուրա դարձրին, բայց հետ պետք է բերել, ես վստահեմ, որ բերելու ենք։ Չգիտեմ, մենք հիմա այս ոնց անցում բանենք, կարողա չանենք այսօր ես։ Չէ, ես գիրքի մասով… Անայ, պատրաստվել է մարդը, անդատասում… Իմ ամենասիրած գիրքն է, որը ես բոլորը… Չէ, ոնց ես իլը, անդատը վերջի պային… Բանը, այս անգամ պատրաստվել է ինքը գիրագրքի մասով, ասում ախպեր չէ բան, այս ռուբրիկան լավ ռուբրիկա է, արի շարունակենք։ Դավ է, դե գրքովը սկսի, միջով մենք հետո անցնենք կինոների։ Լավ, ես առաջարկում եմ նաև բանը ժամանակակրությունը չխախտելու համար, ստեղ նշումներ եմ արել, հատկապես բոլոր են մարդկանց, ովքեր երիտասարդ դիվանագիտական ուղղությամբ կրթություն են ստանում, քաղաքականությունից են հետաքրքրվում, բոլոր են մարդկանց, ում հետաքրքիրա արևմտյան տեսանկյունը այս ամեն ինչի նկատմամբ, ու նաև համաշխարհային պատմության գոնե 19-20-21-րդ դարերի, ես հատված չնայած 21-ը այդքան չկա, 19 ու 20 դարերի այդ ժամանակահատվածի հայտնի իրադարձությունները ես բոլոր այդ մարդկանց խորհուրդ եմ տալիս ու համարում եմ պարտադիր դա կարդալ, իմ ամենասիրած հեղինակներից մեկի ամենահայտնի աշխատությունը, խոսքը Հենրի Քիսինջերի դիպլոմասի աշխատության մասին է, որը մոտավորապես այսենց հաստապոր գիրքը, այդ գիրքը, եթե անգամ, միանգամից չեք կարդում, չնայած դժվար է այդ գայթակղությանը դիմանալը, հաստատ պետք է տանը ունենալ ու թերթել պարբերաբար, կարդալուց հետո էլ անընդհատ թերթելու եք, այդ գիրքը իր մեջ ներառում է համաշխարային պատմության վերջին երկու դարերի կարևորագույն իրադարձությունները ու հատկապես այն իրադարձությունները, որոնց վրա մինչև հիմա հիմնված է քաղաքականությունը, կարծում եմ, չնայած աշխարհակարգ որպես այդպիսին world order գոյություն չունի, բայց այնուամենայնիվ, հա, գրքում Ռիշելիեից, Բիսմարկից սկսած, Վուդրո Վիլսոնով, Թեոդոր Ռուզվելտով, բոլորի ստեղծած, հա, մոտեցումները, աշխարհակաղակական մոտեցումները կա, Եվրոպայի պատմությունը մինչև առաջին համաշխարհային առաջին աշխարհամարտ, ինչ իրադարձություններ, ինչ քաղաքական տարատեսակ փոթորիկներ էին աշխարհում տեղի ունենում, առաջին աշխարհամարտից հետո ստեղծված աշխարհակաղակական կարգը, այն նույն բանի, հա, Վիլսոնյան ու մնացած բաներով, մինչև երկրորդ համաշխարհային ստեղծված իրավիճակը, Հիտլերի քաղաքական ծնունդը, Հիտլերի քաղաքական պատմությունը ոնց եղավ, ինչ եղավ, Ստալինը, որը շատ կարևոր է, Ստալինի իշխանության գալը, Ստալինյան օրդերը, այսպես ասած, կարգը, որը բավականին բանա, մինչ դա առաջին աշխարհամարտից հետո Վերսալը, հետո Վերսալի ավարտը ու երկրորդ համաշխարհային այդ պայթյունը, որը բավականին հետաքրքիր է, այնտեղ ինքը ճիշտ է մի քիչ բան ունի, աշխարհակալություն, հա, որովհետև անկախ ամեն ինչից սովետ նացիստական Գերմանիայի հետ հայտնի պակտն է, բավականին բոլդ արածք քննարկում, իդեպ դա կարևոր փաստ է երկրորդ համաշխարհայինից առաջ տեղի ունեցած, եւ նաեւ երկրորդ համաշխարհայինը ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այդ առումով է բանալ, հետո արդեն սառը պատերազմ, Սուեզյան կրիզիսն է, որը էլի հետաքրքիր ձևով Քիսինջերը ներկայացնում է, Բերլինյան այդ հայտնի Խրուշովյան վերջնագրերն է, այնտեղ վերջնագիրն է, դրա դեմ պայքարն է, թե ոնց էին բանակցում Ադենաուերը, Էյզենաուերը, Չերչիլը,
comunistների հետ, հայտնի Բերլինի բաժանման հետ կապված դիլերի մասով, հետո գալիս է դե գոլ, Մակմիլան, Քենեդի, մի խոսքով ինքը վերջն է, ես խորհուրդ եմ տալիս պարտադիր ունենալ, Վիետնամն է լավ նկարագրած հինգ նախագահների ժամանակահատվածում տարբեր մոտեցումները, ու ինքներդ, քանի որ Նիքսոնի մոտ եղել է, նաև Ֆորդի մոտ աշխատել է, Նիքսոնի մոտ ավելի շատ պետք արտուղարի պաշտոնում, ինքը բավականին լավ ներկայացնում է նաև այդ, և ամենահետաքրքիր մասը, որ կարծում եմ կարևոր է հատկապես նոր անկախ Հայաստանի պատմությունը ուսումնասիրելու բանանող մարդկանց, այդ սովետի վերջն է, հայտնի Ռեյգանի և Գարբաչովի մնացած բաները, մի խոսքով խորհուրդ եմ տալիս պարտադիր կարդալ դիպլոմասին գոնե ունենալ, և հավատաստում եմ ձեզ շատ բաներ աշխարհայացքային առումով կլրացվեն ձեր մոտ։ Հիմա անցնենք ֆիլմերի, դու ֆիլմ արդեն մտածել ես։ Չէ, ոտիս մի բան ասելու ես, իմպրովիզացիոն կարգով, ես օրինակ պատրաստել եմ ֆիլմ, այսինքն սերիալ, մեզ գիտես դիմում են, ասում են աղբեր, դե մի բան լացեք, զբաղվենք միջև մյուս թողարկում աբանա, համել կոնտենտի ընդհանուր պակաս կա, ու ինքնիկյան եղավես ռուբրիկան, Անժելայի հետ Թովմասյան խոսում էինք, ինք ինչ-որ ֆիլմ ասեց, ես ֆիլմ ասեցի, բան, հետո մարդիկ հագրում են, ասում են, որ ֆիլմներ, ինչն էլ, բան, որոշեցինք սենց ռուբրիկա անել, Նարեկն է իր ամասով մասնագիտական գրականության, և այսպես, ուրեմն կա մի հատ սերիալ, չգիտեմ դուք նայել եք թե չէ, ձեզ էլ եմ խորտալի, ֆանտաստիկ սերիալ, այսպես բան գոյություն չունի, ուրեմն սերիալը կոչվում է Lily Hammer, չեմ նայել, Lily Hammer, ուրեմն Lily Hammer-ը Նորվեգիայում մի հատ քաղաք է, ինչա ֆիլմը ասես կոչվում, ես սփոյլ չեմ անի, ուղղակի երկու բառով ասեմ, որ եթե հետաքրքրի անպայման նայեք, ուրեմն գլխավոր հերոսներից մեկը Ստիվեն Վան Զանդն է, որը հայտնի է սոպրանոներում իր խաղացած դերով, ամենահայտնի տես թոփ 3-ի մեջ ինքը մտնում է, ուրեմն այս ճուվակը խաղում է մաֆիայի գլխավոր կատարողներից մեկին, ով աշխատում է բոսի տակ Ամերիկայում. Այս փոլ չեմ անում Ժորժ ջան, ինքը առաջի սերիայի մի մասն եմ ասում, ուղղակի եթե հետաքրքրի գնանք նայեք, որտեղ ֆանտաստիկ սերիալ է ուղղակի. Ու ուրեմն այս բոսը մաֆիայի ունի նաև տղա, որը մի հատ դալբայուբի մեկնա. Բայց ու այսինքն ինքը բան արդիական դերակատարում չունի այդ մաֆիայի ընտանիքում. Բայց այս բոսը, որ մահանում է, էսի կարողանում է, դե ժառանգաբար ոնց որ վերցնի, էսի մտածում է, թե ինքն է դառնալու, բայց վերցնում է արյան ոնց որ բանով, ժառանգությամբ, վերցնում է այդ տղեն, ու տղեն էլ բնականաբար չի սիրում սրան, որտև հիմնական դերակատարը էս էր, ու որոշում է սրա դեմ գործողություններ կատարի, էսի որ տենում է ճար չկա, գնում է ՖԲՌ-ին, հանձնվում է, էսի սաղ ձեզ ասում 10 րոպեն, 15 րոպեն առաջին, էական բան չեմ ասում, էլի պրեամբուլան է, այսպես ասած, ուրեմն գնում է սաղին հանձնում է, ու այս ՖԲՌ-ը ասում է, ախպեր ջան, մալա դես, բան, դե ասա, ուր քեզ ուղարկենք, ընդ Մալդիվները, բան, այն բան, պազաշիտի սվիդետել է, էլի այդ բանով, արես, ասում է, ախպեր, ես ասում եմ գնամ Lily Hammer, այս ագենտները ասում են, Lily Hammer-ը ընկեր, նորվեգական օրը գյուղ է, ինչ-որ ցուրտ, արես, ասում է, ախպեր, ես 90, ես ին որթվին օլիմպիադան եմ նայել, բանի, ձմեռային, Lily Hammer-ում է հասկացվել, արես, սիրո արվել եմ ատեղ, ուզում եմ էթամ, Որոսում են հաստատ ընգեր, նայի, կարոն կեզ Սեյշելներ ընդե եսիմ, առասման գեր ինձի ուղարկեք Lily Hammer, ես իսս տիպիկ իտալական տես դեմքով մաֆիոզա, ու ես չուվակա ապեր, ընգնում է նորվեգական գյուղ, ընգնում է նորվեգական գյուղ, ու ընգնում է այս բյուրոկրատիայի մեջ, որ պրավա ստանալու համար կես տարի պիտի գնաս ինչ-որ դասերի, դե նորվեգական բյուրոկրատիան պատկերացնում եք ինչա, ասենք ես իմ ինչ անելու, որ պիտի, ու ստեղ արդեն գալիս է իրա իտալա-հայկական, ժոգիր, որ հայերի մեջ ելոկա, բիթիությունը, որ սկսում է Նորվեգիայում անել դվիժենի, հա, արա ու ինչ էր այն, որ տենում ասենք ոստիկանը մի հատ բարի տյոտյա է, գալիս է այդ ոստիկանը, ամենասկիզմն եմ էլի սաղաս, ասում ախպեր, դե ինքը սովոր է, որ ոստիկանները վերտալոտներով են ասվարդին պրելով, բան, որ ասում դուք պաշտալոն եք, ասում չէ ոստիկան, դու ոստիկան ես ախպեր, ու ես ինչ ջոգում է, ինչ բոմբ տեղը անգե, մի խոսքով 3 սեզոն է, ընթացքում սկզբից ինքը Netflix չէր, հետո Netflix-ը առավ ուրեմն իրավունքները, երրորդ սեզոնը կարծեմ արդեն Netflix-ն անկար է, ինքը ֆանտաստիկ խնդալու, ֆանտաստիկ սրամիտ հետաքրքիր եմ, որ ոնց է մարդը սկսում այդ բյուրոկրատիկ իրավիճակում ցուցաբերել իր ունակությունները, ինձ թվում է մեծ բավականություն կսնակ, ես շատ կայֆով նայել եմ սաղ սերիաները, խնդացել եմ, շատ մարկային էլ ինքը, էլի, մի խոսքով անպայման նայեք, Lily Hammer, Netflix-ով կա, կարծում եմ ուրիշ տեղերել կա, մի խոսքով խորհուրդ եմ տալիս, դե մի բան էլ դու ասա բրատ, ասում կարողացի ծաղեք, ես այսօրվա այս թեմայի հետ կապված իմ ամենասիրած ֆիլմերից
Forrest Gump-ն է, դա իմ ամենը։ Դե, դա կլասիկա է։ Պետք է բանն ասեմ, շատ եմ նմանացնում ինձ ու շատ-շատ եմ սիրում, շատ բարի ֆիլմ է, մարդկային հարաբերությունների մասին ընդհանրապես։ Երկրորդը կարող է զարմանալ, 96 թվին է կարծեմ նկարահանվել, Ձեցինի պես պարսկական ֆիլմը տեսել ես։ Չէ։ Ծանոթ հավերնագիրին շատ։ Չէ, չեմ վերիշի։ Արտակարգ էմոցիոնալ ֆիլմ է ու շատ, շատ բարի, ուրեմն սյուժեն սենց է, քուր ու աղբեր, աղքատ ընտանիքի երեխայք են, ուրեմն քրոշ կոշիկները կորում է, կողանում են, իրան կոշիկ չունեն, այդ նույն կոշիկով քուրը գնում է առաջի հերթը, հետագալի աղբերը հագնում է, ու որ աղբեր միշտ վազում է, որ չուշանա, քրոջից կոշիկները հագնում են, սկսում է լավ վազել, ու տենում է ինչ-որ օլիմպիական խաղ, օլիմպիական սպարտակիադա է, բայց փոլ չես անում, չէ, որ մարդիկ նայելու են, այդ երեխեն, մեկ էլ տենում է երկրորդ տեղի համար, կոշիկ են տալի, ու ինքը վիզա դնում, որ այդ բանին մասնակցի, շատ լավ, շատ էմոցիոնալ, շատ լավ ֆիլմ է, կարծեմ Օսկար էլ է ստացել, որպես լավագույն օտարերկրյա ֆիլմ, կարալի, չեմ հիշում, կարող ասեմ, ինձ կյանքում մի քանի գիրք է եղել, որ շատ մեծ սենց մոտիվացրել է ու բրդել է առաջ, հուսադես անձնական ողբերգություններ շատ եմ ունեցել, շատ-շատ, այդ գիրքը ինձ միշտ պահել է, կարող ես բոլորիդ համար սովորական պարզ գիրքա, Ստեֆան Ցվայգի «Մարդկության աստեղային ժամերը», ես շատ-շատ եմ սիրում այդ գիրքը, որտև այդ գրքով դու կարող ես հասկանաս ամեն ինչ, նույնիսկ Նիկոլի Քայլելը, երբ որ քո աստեղային ժամը գալիս է, երբ որ դու ճիշտ ժամանակին կարող ես ճիշտ կողմնորոշվես, ճիշտ քայլանես, կդառնաս ամեն ինչ, եթե ճիշտ ժամանակին սխալ կորցրիր, կարող ես կորցնես ամեն ինչ էլի, պլյուս էլ ինչ է պետք։ Արդեն մեկ էլ, արդեն եթե ինչ-որ այլ բան ուզում ես ցանկանալ, հա, թողը գնամ, հա, թողը գնամ տուն։ Սիրելի ընկերներ, շատ շնորհակալություն, որ 1000 հոգի մեզ նայում է հիմա, շատ շնորհակալ ենք, որ մինչև 1:40 մնացիք մեզ հետ, շատ շնորհակալություն։ 1000 ներողություն, 40 րոպե ավել պահելու համար, 2 ժամ 40 րոպե մնացին։ Մեր ընկերները սովոր են, ու այն որ իրանք էլ մեր հետ մնացին, խոսում են այն մասին, որ իրապես դիտեք, գրքերը կարդացեք, չէ, չէ, լավ դիտում են, լավ դիտում են, չնայած հետո գալիս հասնում այն ինչ-որ մի նույն բանի, բայց ընթացիկ, հայ, այդ քոլասարանը շապատորը արդեն բաներով է, հիվատան տեսական բաների մեջ է ինչ-որ, էքսպերտիզաների մեջ, արդեն այսքան մտածելա ու անթատ հիվանդանոցից տուն սենց երեկոներում սենց ուզում ինչ-որ դրական բան տեսնեմ, ու հունվարի 12-ին վերջապես, նայում եմ, շատ պրիմիտիվ էժան սցենարներով, ամանորյա հաղորդումներ եւ այլն, հետ մեծ ռիսկ եմ գնացել, սցենար եմ գրում, հա տեսա որ գրել էի Facebook-ում, ինչ սցենար, երկու բառն է, ուրեմն երկու կնոջ մասին, հա, շատ պարզ մարդկային հարաբերություններ են, ուրեմն լավ սյուժեի սկիզբը կասեմ, հետո մնացածը, մի կերպարը Ասյան է, ուսուս չույ է, մյուս կերպարը իմ տատիկի կերպարն եմ շատ նմանացնել, ես շատ կուզեի այդ ներկայացման մեջ այդ ջենիկի կերպարը Մարջան Ավետիսյանը խաղար, որտեվ իրանից լավ ոչ մեկ չի կարող, ուրեմն ջենիկը գնում է Ասյայի տուն, դուռը ծեծում է, Ասյան բացում է, թե իրար այդ ոչ մի ընդհանուր բան չունեն, Ասյան կիրթ, Ժենիկը միջին վիճակագրական կին, Ասյան մտածում է երևի երեխեքի դասերի համար եկ է, Ժենիկը ասում է, ես քո հետ գործ ունեմ, Ասյա ջան, ասում է, արի ներս, բան, գալիս է նստում, ասում է, ինչ կա, սկսենց դեսից դենից խոսում են, եկել Ժենիկը լրջանում է, ասում է, շատ կարևոր գործ ունեմ, հույս ունեմ, միջևերջ կլսես, ասում է, լսում եմ, ասում է, 4 շաբաթ առաջ գնացել եմ հիվանդանոց, ստուգվել է, ինձ քաղցկեղեն դիագնոզը տվել, 6 ամսվա կյանք են տվել, սկսում է լացել, բան ես Ասյան հանգստացնում, ասում է կարող ասուտ է եւ այլ եւ այլ եւ այլ, մտածում է երևի եկել ասի, որ երեխեքիս կնա ես բան, ասում է
Երեխեքիդ գնայեմ, ասում ես այդ հարցով չեմ եկի, ասում ես բա ինչ, ասում ես երկար, առաջ մի շաբաթ դեպրեսիա եմ տարել, հետո սկսել եմ երկար մտածել իմ այս քրտինքով, այսքան դժվարությամբ ստեղծած ընտանիքով, ինձ հետո չի քանդվելու, մտածել եմ, հաշվել եմ, գցել եմ, բռնել եմ, դու պիտի պսակվես իմ մարդու հետ ինձ հետո. Ու ես Ասիան գրվում է ոնց բանվանում, սկսում է համոզել Ասիան, որ ամուսնու այդ ամուսնանը, ու տեղից գրում է. Շատ կայֆ, շատ կայֆ, ոնց հասկացա տենց ինքը հումորա, կենցաղային, կենցաղային, լրիվ կենցաղային ու սովորական կենցաղային, առանց որևէ սենց ուրճացրած, պարզ մարդկային հարաբերությունների մասին, հա, ու ոնց է դասավորում, որ Ասիային արդեն ամուսնում է, որ ինքը պիտի իր ամուսնուկի նլի. Շատ կայֆ է, մենք կհետևենք զարգացումներին, հուսամ հետո, ես ոնց հասկանում դա արվում է, որ լինի պիես ինչ-որ կամ հատ, բեմադրություն։ Հայ, Տիգրանի հետ աշխատում ենք, ինձ թվում է մայիս ամսին առաջի բեմադրությունը կանեն, հետո կերևայլի, ես հույսով եմ ինքը լավը կլինի։ Թույն, հաջողություն ենք քեզ մաղթում, անկեղծ կհետևենք, ընկերներ, ձեզ էլ շնորհակալություն, որ մնացիք այսքան մեզ հետ, շնորհակալություն մեր պատրոններին, որոնք այսօր ավելացան, դուք էլ ավելացեք, եթե ունեք հնարավորություն, հատուկ ուզում եմ նշել, կները ստեղ մոտս նշել եմ, ուրեմն գրել է Մալվինա Նավասարտովան, говорила, ребят, я пенсионерка, не могу вас финансировать, но я с вами полностью согласна, я вам благодарна за правду. Мальвина Джан, շատ շնորհակալություն, ոնց հասկանում հայրեն, հասկանում եք։ Տիկին Մալվինա։ Ինչի՞ մասին։ Пенсионерка։ Հա։ Մեր ջեր ողջույնները ձեզ, Տիկին Մալվինա։ Ձեզ, եթե ինչ-որ բանով կարողանանք օգտակար լինել, դուք մեկնաբանություններում գրեք, մենք ուզենք ձեզ օգտակար լինել, որ դուք մեզ հետ եք ու օգնում եք ձեր աջակցությունը հայտնելով։ Ասեք, եթե ինչ-որ բան անհրաժեշտ կլինի, Հարութենը լավ մեղրերի տեղ գիտի, այնտեղ չգիտեմ, ես լավ գրքերի տեղ գիտեմ, դու լավ կինոների, ես ինձ մեծ հարցերով են զանգում եք, դե պատկերացնում եմ, մի խոսքով, այսօր հանգիստ կարակ դիմեք մեզ, դիմեք մեզ, մենք ձեզ կաջակցենք, մենք էլ փորձենք ձեզ են բան կարել, Զապլատի դրուգոմու կար, այնտեղ հայտնի ֆիլմ կար, որ պրինցիպ կա, չէ՞, այնտեղ որ մեկը քեզ է օգնում, դու ուրիշին, հենա մեզ մարդիկ օգնեցին, մենք էլ ձեզ կօգնենք, ինչով կկարողանանք, այնպես որ շատ շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, արդեն մեզ հետ լինելը մեծ օգնություն է, սիրով ժողովուրդ ջան, դե ինձ էլ մի կինո խորտու, բայց ուր սերիալ Սերալի հետ չունես, ապերս կինոյի պես գնում ա, լուրջ միատ դիլ նայի, քեզ քո կարա կարող ոքո պիեսում էլ քեզ օգնի, ինձ երկուսը սիրեք ժամանոց կինո պետք, այդքան ունես, հա, ասում է այդքան ունեմ ես, ախպերս, իզի մետ կարպան ասա, ես անցած անգամ եմ խորտվը շատ լավ ֆիլմ, եթե չես դիտել, չէ, չեմ ասում, ես ասում, ես չէ, ոչ թե մեր թողարկում, այն նկատում եմ այդ ֆիլմը, ես դեկտեմբերի 21-ից մինչև 3 չեմ միսոր, գրեթե ոչ վիճակի չես եղել, ուրեմն շատ լավ ֆիլմ կա, որը նկարել է Մարտին Մակդոնան, որը հայտնի է շատ Զալեչնա Նով Բրյուգե ֆիլմով, որը ֆանտաստիկ ֆիլմ է, բայց այդ չի արծը, ես այդ կինոյի խաթր գնացել եմ Բրյուգե, ես էլ կգնայի, հլա հեսա մի քիչ լավանա, լավանա իրեն, հա, դե Բարձա, ինքը ունի ֆիլմ, կոչվում է Տրի Բիլբորդը, այտենց երկար ավելան, Տրի Բիլբորդը նա գրանիցի Էբինգ շտատ Միսուրի, այտենց ակոչվում, բայց կարջ Տրի Բիլբորդը, եթե չես նայել, կակրաս հենց այդ քո խրանալոգիայի մեջ, ոնց որ քո ճաշակով աժամ, ֆանտաստիկ ֆիլմ է, բրատ, անպայման նայի, անպայման, ինքը գժական ֆիլմ է, ձեզ էլ եմ խորհրդել, չնայած արդեն խորհուրդ էի տվել, մի խոսքով էլ չճարաշենք ձեր համբերություն, արդեն երկուսը դարավ ժամը, մենք էլ գնանք քնենք, շատ շնորհակալություն, որ մեզ հետ էիք, մենք կհանդիպենք չորեքշաբթի, ինչպես միշտ 22:00-ին։ Բարի գիշեր։ Լավ մնացեք։